Ну, այս նիստը կնախագահենք ես եւ Հովանես Հովանեսյանը, ես Հայկական բժշկական ասոցիացիայի արդեն նախկին նախագահն եմ հունիսի 29-ից, Սողոյան Արմենը, եւ հունիսի 29-ից Հայկական բժշկական ասոցիացիայի նախագահությունը ստանձնել է Հովանես Հովանեսյանը, եւ հունիսի 29-ին մենք ընտրեցինք մեր նոր ընտրված նախագահին, պրեզիդենտ էլեկտին Գեգամ Խանդանյանին, ով Հայկական բժշկական ասոցիացիայի նախագահը կդառնա 25-ից 27 թվականներին։ Ինչպես գիտեք, 2021 թվականին Հայկական բժշկական ասոցիացիան վերակազմակերպվեց եւ դարձավ ասոցիացիաների ասոցիացիա, այսինքն մասնագիտական ասոցիացիաների մեծ մասը անդամակցեց Հայկական բժշկական ասոցիացիային եւ նաեւ դրանով մենք փոխեցինք ահագին բան, կանոնադրությամբ ամրապնդեցինք 2 տարին մեկ պարտադիր փոխվելու նախագահի ինստիտուտը, ներդնելով պրեզիդենտ էլեկտի կարգավիճակը, ով ընտրվում է համագումարում եւ 2 տարի հետո կանոնադրության ուժով դառնում է նախագահ։ Մենք երկրորդ անգամն է, որ հայ բժիշկների 6 միջազգային համագումարում ներկայացնում ենք մասնագիտական ասոցիացիաները, առաջի փորձը եղավ 19 թվականներին 5-րդ միջազգային համագումարի ժամանակ, այդ ժամանակ դեռևս ասոցիացիաների ասոցիացիա չէր, բայց արդեն նախաձեռնված էր այդ աշխատանքը եւ հիմա արդեն նոր որակով ենք հանդես գալիս, որպես ասոցիացիաների ասոցիացիա եւ թվի սահմանափակման պատճառով մեզ մոտ 7 կազմակերպություն է ընդամենը ներկայացնելու իրենց աշխատանքը, հետեւյալ կազմակերպություններն են։ Ես հերթականությամբ նաեւ ասում եմ, որպեսզի մեր գործընկերները նույնպես իմանան, օստեոպորոզի հայկական ասոցիացիա, այնուհետև լյարդաբանների հայկական ասոցիացիա, հետո գաստրոենտերոլոգների ասոցիացիան, ցավերի ուսումնասիրման ասոցիացիան, դիմածնոտային վիրաբուժության ասոցիացիան, հոգեբուժների հայկական ասոցիացիան եւ արյունաբանների հայկական ասոցիացիան եւ վերջում երևի դոկտոր Հովանեսյանը կամփոփի արդեն ընթացքը, մենք միասին դա կանենք եւ հիմա ես սիրով հրավիրում եմ Վարդա Բալբաբյանին ներկայացնելու օստեոպորոզի հայկական ասոցիացիայի ակտիվությունները։ Ասեմ, որ կազմկոմիտեի կողմից ձև էր սահմանվել, որպիսի նույն ալգորիթմով բոլոր կազմակերպությունները ներկայացնեն, կարող է փոքր փոփոխություններ լինեն, բայց փորձել ենք, որ բոլորը նույնանման լինեն։ Բնականաբար կարող են տարբերություններ լինել, Վարդա ջան, համեցեք։ Բարև ձեզ, Օստեոպարոզի հայկական ասոցիացիան հիմնադրվել է 2007 թվականին եւ հիմնական նպատակներ կանխարգել է օստեոպարոզով պայմանավորված կոտրվածքները եւ հաշմանդամությունը եւ մահացությունը եւ այդ նպատակով կազմակերպվել են բազմաթիվ գիտաժողովներ, սեմինարներ, ինչպես բժիշկների համար, այդպես էլ հասարակության համար։ 2007 թվականից մենք համագործակցում ենք պրոֆեսոր Բիլիզիկյանի հետ եւ որպիսի այդ գործունեությունը դառնա ավելի հետևողական եւ համակարգային, պրոֆեսոր Բիլիզիկյանը 2017 թվականին հիմնադրեց օստեոպարոզի կենտրոնը Հայաստանում եւ բոլորս իմ հետ կհամաձայնվեք, եթե ուզում ենք ունենալ լուծումներ ինչ որ ոլորտում բժշկական, ապա պետք է ունենալ ստատիստիկ եւ էպիդեմիոլոգիական տվյալներ եւ մենք շատ մեծ նշանակություն ենք տալիս հետազոտություններ եւ ունենք մեծ բազմածավալ հետազոտություններ, որոնք կատարում ենք մեր կենտրոնի շրջանակներում։ Մենք շարունակում ենք մեր ռեգուլյար ուսուցողական սեմինարները, ինչպես բժիշկների համար, այնպես էլ հասարակության համար եւ տարածում ենք ինֆորմացիան կանխարգելման մասին հեռուստացույցով եւ տարբեր սոցիալական կայքերով։ Ինչպիսի պրոյեկտներ ենք ունեցել եւ պետք է նշեմ, որ 2007 թվականից պրոֆեսոր Բիլիզիկյանը կազմակերպում է տարեկան սիմպոզիումները, leadership կլոր սեղաններ եւ նա փորձում է դարձնել Հայաստանը կենտրոն գիտելիքների, որտեղ հավաքվում են միջազգային ասոցիացիաներ եւ կազմակերպել է 3 միջազգային սամիտներ Հայաստանում եւ մեզ մոտ նաեւ լուծված է դիագնոստիկայի
դիագնոստիկայի հարցը, մենք ունենք 14 դենսիտոմետր Հայաստանում, դրա մասին ես կասեմ, սա այն ցանկն է հետազոտությունների, որոնք մենք կատարել ենք եւ կատարում ենք օստեոպարոզի կենտրոնի գործունեության շրջանակներում։ Իհարկե կոവിഡ് խանգարեց մեր գործունեությանը, բայց նույնիսկ այդ ժամանակ մենք չենք դադարել մեր գործունեությունը եւ անցկացնում ենք անվճար խորհրդատվություններ մեր բնակչության համար եւ նույնիսկ 21 թվականին մենք նշել ենք օստեոպարոզի դեմ պայքարի օրը եւ պրոֆեսոր Բիլիզիկյանը միացել է մեզ առցանց եւ բոլոր մեր տարեկան գիտաժողովներին նա նույնպես մասնակցել է եւ ինչպիսի ձեռքբերումներ մենք ունենք, ինչպես ես նշեցի, մեզ մոտ լուծվել է օստեոպարոզի դիագնոստիկայի հարցը Հայաստանում։ Երբ որ ես ներկայացնել եմ միջազգային հանդիպմանը այդ փաստը, որ մենք 3 միլիոն բնակչության վրա ունենք 14 դենսիտոմետր, միջազգային այդ հանդիպմանը մասնակցում էին 200 առաջատար պրոֆեսորներ եւ պատկերացրեք իրենք կանգնած սկսեցին մեզ ծափահարել եւ մոդերատորը ինձ բացատրեց, թե ինչու են այդպես պատասխանում իմ այդ փաստին, պարզվեց, որ կան երկրներ 35 միլիոնանոց, 45 միլիոնանոց բնակչությամբ, բայց իրենք ունեն 2 կամ 3 դենսիտոմետր, իսկ մենք 3 միլիոնով ունենք 14 դենսիտոմետր, որոնցից 11-ը նվիրատրել է պրոֆեսոր Բիլիզիկյանը, եւ դրանով էլ պայմանավորված է մատչելիությունը այդ հետազոտության։ Նաև, ինչպես ասեցի, մենք հաշվարկեցինք այս վերջի տարվա ընթացքում 2000 բժիշկ մասնակցել են մեր սեմինարներին, ստացել են կրեդիտներ եւ մենք նաև 2009 թվականից անդամակցում ենք միջազգային օստեոպարոզի ֆոնդին, որ շատ բարձր են գնահատում մեր գործունեությունը եւ 200 անդամ ասոցիացիաներից նրանք մեզ պարգևեցին մեդալով մեր ուսուցողական գործունեության համար։ Եվ սա մեր օստեոպարոզի կենտրոնն է, մենք կատարում ենք դենսիտոմետրիա, ISCD ուղեցույցներին համաձայն, կատարում ենք խորհրդատվություններ, շարունակում ենք մեր ուսուցողական սեմինարները, սա մեր ստաֆն է պրոֆեսոր Բիլիզիկյանի գլխավորությամբ եւ իհարկե ունենք դժվարություններ, քանի որ մինչեւ հիմա մենք չունենք, պետությունը չի փակում ծախսերը ոչ դիագնոստիկայի, ոչ բուժման օստեոպարոզի, իհարկե չունենք ապահովագրական ծրագրեր, հիվանդները չեն բժիշկներին չեն դիմում, դիմելիությունը ցածր է եւ իհարկե ոչ բոլոր դեղերը ունենք օստեոպարոզի բուժման համար։ Իհարկե ապագայի համար մենք ուզում ենք ընդլայնել մեր գործունեությունը, ուզում ենք մեր կենտրոնը դարձնել միջազգային կենտրոն գիտելիքների, որտեղ որ տարբեր երկրներից կկարողանան լսել մեր ուրեմն դասախոսությունները եւ ելի շարունակել մեր գործունեությունը։ Սա մեր վերջին սատելիտի կազմակերպած նկարներն են, որոնք մենք կազմակերպել ենք AUA-ի աջակցությամբ ամերիկյան համալսարանում եւ ունեցել ենք շատ հետաքրքիր հանդիպում էնդոկրինոլոգների եւ պրոֆեսոր Բիլիզիկյանի հետ մեր հենց կենտրոնում, որտեղ որ շատ ինտերակտիվ հանդիպում կայացավ եւ բժիշկները կարողացան ստանալ այդ պատասխանները իրանց հարցերի։ Սա մի քիչ էմոցիոնալ սլայդ է, բայց ուզում եմ անպայման ձեզ ցույց տամ, քանի որ պրոֆեսոր Բիլիզիկյանը իր բոլոր գործունեությամբ փորձում է Հայաստանը պահել կենտրոնում բոլորի ուշադրությամբ եւ նույնիսկ փոքր դետալներով նա միշտ դա է անում եւ ես վկա եմ եղել Ամերիկայում, Չիկագոյում նա դասախոսություն էր կարդում եւ եկավ փողկապով մեր եռագույն դրոշի գույներով, նույնպես եռագույն դրոշի գույներով ունի ժամացույց եւ վերջում արդեն փոխանակ հարցեր տան բժշկական թեմաների շուրջ հարցնում էին Հայաստանի մասին եւ քանի որ այսօր մենք հավաքվել ենք ԻՄԿԱ-ի շրջանակներում, որի նպատակն է ստեղծել այդ ամուր կապերը մեր դիասպորայի եւ մեր լոկալ բժիշկների միջև, ես մեր համագործակցության օրինակը ուզում եմ բերել որպես վառ օրինակ այդ համագործակցության եւ այդ կարգախոսը այս տարվա ԻՄԿԱ-ի, որ մենք կարող ենք միասին անել ավելին, նա փոխանցում է այդ ամբողջ իմաստը մեր համագործակցության։ Շնորհակալություն։
Շատ շնորհակալություն Վարդային լավ ներկայացնելու նաև ժամանակը պահպանելու համար, որտեղ երեք շատ խնդիր էր ժամանակի պահպանելը, նույնիսկ դժգոհություններ առաջացան։ Հիմա ես սիրով հրավիրում եմ ներկայացնելու Հայաստանի Լյարդաբանների ասոցիացիայի նախագահ Հասմիկ Ղազինյանին, Հասմիկ Լևոնովնան եւ Լյարդաբանների հայկական ասոցիացիան, բժշկական ասոցիացիայի ակտիվ անդամներից են, ամենասկզբից գաղափարը աջակցողներից եւ հետեւողական առաջ գնացողներից, իսկ մասնագիտական առումով հիմա կխնդրենք Հասմիկ Լևոնովնան ներկայացնի, համեցեք։ Այո, բարի լույս բոլորին, բարի լույս հարգելի նախագահություն, շնորհակալ եմ, որ տվել եք հնարավորություն ներկայացնելու Հայկական Լյարդաբանական ասոցիացիայի գործունեությունը, մեծ հաճույքով այն տալիս ենք ձեր դատին, ստեղծվել է 2007 թվականին, որն է մեր առաքելությունը, դա իրազեկությունն է, նորացումները, կրթությունը եւ համագործակցությունները։ Շատ կարճ, մենք ունենք 100-ից ավելի անդամներ, 50 ունենք պատվավոր անդամներ, հիմա կասեմ ովքեր են դրանք, եւ ունենք ասոցիացված անդամներ, դրանք ուսանողներն են, որոնք մեծ հաճույքով պատրաստվում են դառնալ ապագա լյարդաբաններ, որն է մեր ակտիվության տեսակները, հիմնականում համագործակցությունը, ինչպես լոկալ, այնպես էլ միջազգային։ Լոկալ համագործակցությունները կատարվում են տարբեր ասոցիացիաների հետ, դա բուժքույրերի միավորումն է, ընտանեկան բժիշկների ասոցիացիան է, ներքին հիվանդությունների ասոցիացիան է, բայց մեր հիմնական համագործակցությունը գաստրոենտերոլոգների ասոցիացիան է, հանձինս Գեմիլյան Մանիկա Բենյամինովնա, մեզ մոտ շատ լավ ստացվում է համատեղ կոնֆերանսները, կրթական աշխատանքները եւ կարծում եմ դա կլինի զարգացում։ Սա մեր այն խումբն է, ջանասեր, խաղաղ, ժպիտով եւ համերաշխ, ես իմ շնորհակալությունն եմ հայտնում այս գեղեցիկ խմբին, ովքեր են մեզ մոտ համարվում պատվավոր անդամներ, բոլոր միջազգային փորձագետները, մասնագետները, ընդ որում համաշխարհային ճանաչում ունեցող, որոնք ինչ որ դեր են խաղացել մեր կողմից կազմակերպված ուրեմն միջազգային գիտաժողովների ժամանակ, այդպիսով դառնալով միջազգային դասախոս մեր գիտաժողովներին, որից հետո իրենք դառնում են մեր ասոցիացիայի պատվավոր անդամ, ունենք հատուկ սերտիֆիկատ, ուղարկում ենք իրենց, այդ սերտիֆիկատով ավելի մեծ պատասխանատվություն դնում իրենց առաջ մեր ասոցիացիայի գործունեության մեջ եւ իրենք մի տեսակ դառնում են մեզ համար միջազգային խորհրդատուներ, ընդ որում պատվավոր անդամները ընդգրկված են աշխարհի բոլոր անկյուններից, բոլոր մայրցամաքներից։ Սա ընդամենը ես 3 հոգու ունեմ ներկայացնում եւ անպայման իրենց ուղարկում ենք շնորհակալություն նամակ, իրենք էլ մեզ փոխադարձ ուղարկում են պատվավոր անդամ լինելու համար, որոնք են մեր ակտիվությունները, տրված է Արցախում եւ Հայաստանում։ Մեզ համար չկա, լյարդաբաններիս համար չկա Արցախ, չկա Հայաստան, կա մեկ Հայաստան։ Եվ այն ինչ որ արվում է Հայաստանում, ապա այն արվում է նաև Արցախում միաժամանակ։ Մեր կարևոր օրերը ունենք, հեպատիտների միջազգային օր անպայման նշում ենք եւ Հայաստանում եւ Արցախում, եւ ունենք ոչ ալկոհոլային ստեատոհեպատիտի միջազգային օր, նույնպես մենք նշում ենք։ Սա մեր ակտիվությունն է Հյուսիսային պողոտայում, դուք տեսնում եք մայկաները, նոհեպ ուրեմն դիզայնով, ոչ հեպատիտներին, սա է մեր կարգախոսը, մենք աշխատում ենք այստեղ, չենք խնայում ոչ ընտանիքին, ոչ թորնիկ, ոչ ծորնիկ, բոլորին ընդգրկում ենք դրանց մեջ, սա մեր խումբն է միաժամանակ Արցախում, դուք տեսաք Հայաստանի խումբը եւ դուք տեսաք Արցախի խումբը, ինչ ենք անում Արցախում, դասախոսություններ հեպատիտների վերաբերյալ եւ դասախոսություններ բաց դռների օր եւ իհարկե իրազեկություն այն ինչ որ կատարվում է մեր Հայաստանյան մասում, նույնը կատարվում է Արցախ աշխարհում։ Արմենիան ուրեմն Հայաստանի լյարդաբանների ասոցիացիան ինչ որ փոքրիկ լումա ունի հեպատիտների միկրոէլիմինացիայի մեջ, սա մենք կազմակերպում ենք մեր
մեր իսկ ուժերով, օրինակ մեր իսկ ուժերով կազմակերպվել է հոգեբուժարանների պացիենտների հետազոտությունը հեպատիտ B-ի եւ C-ի առումով եւ հեպատիտ C-ով հաստատված պացիենտները ընդգրկվել են ծրագրի մեջ, բուժվել եւ բոլորը ազատվել վիրուսային հեպատիտ C-ից, այսինքն այդ թիրախային խումբը ընդգրկվել է մեր շնորհիվ։ Սա մեր կողմից կազմակերպված ստեատոհեպատիտի միջազգային օրվա կապակցությամբ կատարված ուրեմն միջոցառումներն են, բոլոր դեպքերում մենք գիտենք, այո, կարող ենք ոչ ասել հեպատիտին, բայց այն փոխարինվում է արդեն ոչ ալկոհոլային ստեատոհեպատիտի ծրագրով։ Ինչ համագործակցություններ ունենք դրսում, բավականին շատ, չկա մեկ միջազգային կառույց, խոսքը վերաբերում է լյարդաբանությանը, որտեղ մենք չունենանք մեր համագործակցությունները, բայց ամենամեծ համագործակցությունը Պաստերի ինստիտուտի հետ է, վերջապես մենք բարձրաձայնեցինք, չեմ կարող ասել, որ միայն մենք ենք բարձրաձայնում, բայց բարձրաձայնողներից մեկը մենք ենք, որ լյարդի առաջնային ուռուցքը լուրջ խնդիր է Հայաստանի պացիենտների մոտ։ Մեր 1-2 տեզիսների ֆոնի վրա կապ հաստատեցին, իրենք կապ հաստատեցին մեզ հետ եւ առաջարկեցին կազմակերպել շատ գեղեցիկ հետազոտություններ, մենք ունենք բավականին լուրջ տվյալներ լյարդի առաջնային ուռուցքի վերաբերյալ, հենց երեք մենք ստացանք, որ ուրեմն դա Տիգրան այստեղ եք դուք, խնդրում եմ մի հատ ներկայացրեք երեք ինչ ենք ստացել։ Բարև ձեզ, շնորհակալություն Բժիշկ Հասինյան, ուզում եի ներկայացնել, որ երեք համագործակցության արդյունքում գրանցվեց կլինիկական հետազոտությունների կայքում clinicaltrials.gov կայքում Հայաստանի թվով 86-րդ հետազոտությունը եւ թվով 4-րդ քաղցկեղի ռեգիստրը հեպատոցելյուլար կարցինոմայով հիվանդների, դա մեծ բան է Հայաստանի հետազոտական աշխարհի համար եւ ԱՊՀ երկրների տարածաշրջանում միակ լյարդի քաղցկեղի ռեգիստրն է, որ իր մեջ պարունակելու է 500 հիվանդների, քաղցկեղով հիվանդների հյուսվածքային տվյալներ, արյան եւ կաղանքային միկրոբիոտայի տվյալներ, հասանելի համաշխարհային հետազոտողներին հետազոտությունների անցկացման եւ իրականացման համար։ Շնորհակալություն։ Բերեք շնորհավոր ենք բոլորիս, որովհետև դա բոլորինս է, դա մեր նվաճումն է, մեր ձեռքբերումն է, դա Հայաստանինն է։ Հայաստանի լյարդաբանների ասոցիացիան համահեղինակ է մի քանի միջազգային ուղեցույցների, ես բերել եմ ընդամենը 2, բայց մենք 4 միջազգային ուղեցույցի համահեղինակ ենք, ինչ ենք արել անցյալում, ընդամենը 5 միջազգային ուրեմն գիտաժողով, որից 2-ը կոչվում էր Անդրկովկասյան միջազգային գիտաժողով հեպատիտ B եւ լյարդի հիվանդությունների վերաբերյալ, իդեպ ասեմ, բոլոր տեղերում Արցախի պատվիրակությունը ունեցել է իր պատվավոր տեղը, հանդես են եկել որպես Արցախի Հանրապետության դելեգատներ, թե Թբիլիսիում, թե Հայաստանում, իրենք մեզանից անբաժան են։ Սա վերջինը կատարված գիտաժողովն է, ուրեմն շատ հետաքրքիր թեմայով, լյարդի ոչ ալկոհոլային ճարպակալման հիվանդություն թեմայով, մենք գիտենք, որ հիմա այդ տերմինը NAFLD-ը փոխվում է MAFLD-ով, Հայկական լյարդաբանական ասոցիացիան միջազգային կառույցներում շատ ակտիվորեն մասնակցում է եւ մենք գտնվում ենք առաջատար դիրքերում, նույնիսկ մենք միացրել ենք այդ շարժմանը SNG-ի 6 երկիրը։ Մեր ասոցիացիայի նախաձեռնությամբ SNG-ի 6 երկիր միացել են այդ շարժմանը։ Սա մեր բաներն էր այդ ժամանակ, սա բացումն է, ինչպես միշտ գաստրոենտերոլոգների հետ միասին, սա 22 ուրեմն ունեինք մենք 22 միջազգային դասախոսներ, որոնք դարձել են պատվավոր անդամներ եւ այս 22 դասախոսների դիմաց կանգնած էին մեր երիտասարդները փառքով, գիտուն, իմացությամբ, դեմ դիմաց եւ ներկայացնում ենք Հայաստանը։ Բացի 3 վետերաններից դուք տեսնում եք
17 երիտասարդներ կարողացան փառքով ներկայացնել այդ դաշտը մեր միջազգային ժողովում։ Հիմա կա մի մեծ շարժում նավթը փոխարինել մավթ, մետաբոլիկ ասոցիացված լյարդի ճարպային հիվանդություն, բոլոր տեղերում մենք մասնակցում ենք դրան եւ համարվում ենք առաջատարներից մեկը այս տերմինը փոխելու համար։ Նույնիսկ մեր գիտաժողովից հետո համատեղ հայտարարություն եղավ Ղազախստանի լյարդաբանների ասոցիացիայի հետ, որ մենք կողմ ենք այս փոփոխության համար։ Սա տպագրվում է մեծ ժուրնալում, շուտով կստանանք, մյուս անգամ կներկայացնեմ ձեր ուշադրությանը, ինչ ենք արել պանդեմիայի ընթացքում, շատ քիչ բան, բայց բոլոր դեպքերում արել ենք։ Մտել ենք մի մեծ ուրեմն օպերատիվ շտաբի մեջ, միջազգային օպերատիվ շտաբի մեջ COVID-19 անվան տակ եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ COVID-19 ոչ միայն շնչական հիվանդություն էր, այլ համակարգային, այդ թվում եւ լյարդի, պարբերաբար մենք ներկայացրել ենք COVID-19 եւ լյարդը, ինչպես մեզ մոտ, այնպես էլ SNG-ի երկրներում։ Եվ համահեղինակ ենք երրորդ ուղեցույցին COVID-19-ի ժամանակ ուրեմն լյարդային հիվանդությունների կառավարման համար։ Ընդհանուր առմամբ մեր անելիքները պարզ է, դուք տեսնում եք այստեղ, բայց շատ հետաքրքիր է, թող ֆանտաստիկ չթվա, մենք ինչպես կա համահայկական բժշկական կոնգրես, մենք ուզում ենք ստեղծել համահայկական հեպատոլոգների ասոցիացիա, մենք այդ ճանապարհին ենք, ունենք շատ սփյուռքի շատ նեղ մասնագետներ, որոնք մեծ հաճույքով պատրաստ են մեզ հետ աշխատելու եւ աշխատում ենք արդեն։ Ինչ ենք անելու, ընդամենը սա մեր 3 ուրեմն առաքելությունն է ապագայում, շարունակելով այնինչ որ շարունակական է։ Ես ուզում եմ վերջացնել այս արցախյան գեղեցիկ հյուրընկալության նկարով, մեր հերթական արցախյան օրերներ սա Արցախում, հուսամ, որ սա կրկնվի, համենայն դեպս ես օպտիմիստ եմ, հուսամ, որ սա կկրկնվի անպայման։ Շնորհակալություն եւ սա մեր ապագա 2024 թվականի միջազգային գիտաժողովն է մեր առաջարկությամբ Ղազախստանի ուրեմն լյարդաբանների ասոցիացիայի հետ միասին կլինի Ալմաթայում ցանկացողները դիմենից, սա մեր երկրի պատիվն է սահմաններից դուրս։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն Հասմիկ Լևոնովնա, մենք իհարկե տեղյակ ենք իրարից ով ինչ ան, բայց երբ որ սենց համակարգված ներկայացումը նոր հասկանում ենք ինչքան մեծ աշխատանք են անում մեր մասնագիտական ասոցիացիաները, շատ շնորհակալություն։ Հիմա ես հրավիրում եմ Գեմիլյան Մանիկին ներկայացնելու գաստրոենտերոլոգների հայկական ասոցիացիան։ Մանիկ Գեմիլյանը կանգնած է եղել հայկական բժշկական ասոցիացիայի հիմնադրման ակունքներում, այն ժամանակ իրանք երիտասարդ մասնագետներ էին, նույնիսկ կլինարդինատորներ էին եւ մեծ խանդավառությամբ ներգրավված էին այդ գործում, եւ հիմա Մանիկը հայկական գաստրոենտերոլոգների ասոցիացիայի նախագահն է, բավական ակտիվ եւ արդյունավետ մասնագետ։ Համեցեք Մանիկ ջան։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլոր գոլեգաներին, շատ հաճելի է այս ֆորմատով հավաքվելը, որովհետև սա իսկապես մի քիչ տարբերվում է մեր սովորական փորձից, երբ որ մենք համախմբվել ենք այսօր ոչ թե մեկ մասնագիտության շուրջ, ինչպես սովորաբար արվում է, այլ մեկ ազգի շուրջ, եւ մեր բոլորի ներկայացման լեյտմոտիվը նաև դա է լինելու, թե ինչպես ենք մենք Հայաստանը ներկայացնում եւ ինչպես ենք մենք սփռում խոսքը Հայաստանի մասին ամբողջ աշխարհում, որը մեզ համար շատ կարեւոր է, կարծում եմ բոլորիս։ Մենք բժիշկ ենք, բայց մենք հայ բժիշկ ենք եւ դա մեր ինքնության շատ կարևոր մասն է կազմում։ Ես չգիտեմ մի ուրիշ ազգ, որը ասենք, չգիտեմ, արաբական կոնգրես է անում կամ չգիտեմ, ինչ որ ազգի շուրջ կոնգրես։ Սա շատ հետաքրքիր փորձառություն է եւ փորձեմ մեր ասոցիացիայի գործունեությունը ներկայացնել կրկին առաջադրված ֆորմատով։ Մենք հիմնադրվել ենք 2012 թվականին, երբ առանձնացանք թերապևտ ինտերնիստների հայկական ասոցիացիայից, եւ 2013 թվականին մենք դարձանք Միացյալ Եվրոպական գաստրոենտերոլոգիական ֆեդերացիայի, այս UEG, United European Gastroenterology անդամ ասոցիացիա։
Եվ մեր իհարկե գործունեությունը բնականորեն նպատակ ունի այսինքն զարգացնել, խթանել գաստրոենտերոլոգիայի ոլորտը եւ դրանով բարելավել Հայաստանի բնակչության առողջությունը, հատկապես մարսողական։ Եվ մեր այդ նպատակով մենք կատարում ենք ինչպես կրթական, այնպես էլ հետազոտական եւ կլինիկական ակտիվություն։ Այստեղ նշել եմ միայն միջազգային մեր համագործակցությունը, բայց իհարկե տեղային համագործակցությունը շատ ավելի ամենօրյա եւ կարևոր նաև դեր ունի եւ իհարկե մենք համագործակցում ենք ինչպես առողջապահության նախարարության, ինչպես նշեց հարգելի Հասմիկ Լևոնյան լյարդաբանական ասոցիացիայի, որովհետեւ այլ կերպ լինել չի կարող, չէ՞ որ լյարդաբանությունը դա գաստրոենտերոլոգիայի մի մասն է եւ մենք չենք կարող միասին չգործել։ Մի քանիսը մեր ներկայիս ընթացիկ պրոյեկտներից այս տարվա նոյեմբերին մենք պլանավորում ենք 3 երրորդյա միջազգային կոնֆերանս, որը կոչվելու է 10 տարի UEG-ի հետ Հայաստանի ճանապարհային քարտեզը եվրոպական գաստրոենտերոլոգիային։ Իսկապես 2013 թվականին, երբ մենք դարձանք Եվրոպական գաստրոենտերոլոգիական միության անդամ, սա մի կարևոր ուրեմն քայլ էր մեր միջազգային արդեն գործունեության մեջ։ Մենք ներկայումս հայտարարել էինք այս տարի եւ ունեցել էինք հաղթող մի մրցույթում գրանտային, որը մենք տրամադրել ենք փոքրիկ դրամաշնոր երիտասարդ հետազոտողների խմբին, ովքեր սկսել են արդեն իրենց հետազոտական նախագիծը աղիքների բորբոքային հիվանդությունների վերաբերյալ։ Հաջորդ նորից դրամաշնորհային ծրագիրը, որը մենք ենք շահե հռոմեական ուրեմն հիմնադրամի կողմից, դա այն հիմնադրամն է, որը սահմանում է միջազգային ախտորոշիչ կրիտերիաները, այսպես կոչված ֆունկցիոնալ խանգարումների մարսողական։ Դրանցից մենք ստացել ենք փոքրիկ դրամաշնոր եւ սկսել ենք արդեն այս պրոյեկտը, որը վերաբերում է նախկինում ֆունկցիոնալ խանգարումներ կոչվող, իսկ հիմա դրանք կոչվում են ուղեղի եւ աղիքի փոխազդեցության խանգարումներ։ Ուրեմն նման խանգարումների մասին բժիշկների շրջանում իրազեկությունը բարձրացնելու եւ մեր ընթացիկ ծրագրերից են ամենամյա մեր արդեն ավանդական դարձած գաստրոենտերոլոգների հայկական ասոցիացիայի ամենամյա կոնգրեսը, որում մենք ինչպես ներկայացնում ենք հաշվետվությունը մեր մի տարվա այդ գործունեության, դա սովորաբար մենք անում ենք նոյեմբեր կամ դեկտեմբեր ամսին, այնպես էլ ներկայացնում ենք մեր անդամների կողմից այցելած միջազգային մեծ կոնֆերանսների նորությունները, որոնք նշված են սլայդում այդ կոնֆերանսները։ Երբ որ քանի որ իսկապես այս ֆորմատով փորձում էի ես ներկայացնել այն ամենը, ինչը որ կհասցնեմ 10 րոպեում, շատ դժվար էր ընտրել, թե որը արժանի է ներկայացնել, որը կարելի է շատ հպանցիկ ասել, համենայն դեպս 2015 թվականին մեր առաջի քայլերը դրամաշնորհային ծրագրերում, քանի որ ծխելը դադարեցնելը եւ այստեղ ներկաները կհիշեն, մենք հայկական բժշկական ասոցիացիայում նույնպես անում էինք այդպիսի ծրագրեր հակածխախոտային եւ դա անձամբ իմ շատ այսպես էմոցիոնալ կարեւորություն ունեցող թեմա է։ Եվ մենք այսպիսի մի դրամաշնոր էինք շահել Հայաստանի երիտասարդական հիմնադրամից 2015 թվականին, որը նվիրված էր նրան, որ բարձրացնել իրազեկություն եւ շահագրգռվածությունը թողնել ծխելը, արդեն ծխողների մոտ։ Եվ նորից նախկին մեր պրոյեկտներից կարևորագույններից էր 2017 թվականին մենք ստացանք ավելի մեծ դրամաշնոր UEG-ից, այսինքն Եվրոպական միությունից, որը նվիրված էր եվրոպական ուղեցույցերի ադապտացմանը Հայաստանի համար, հելիկոբակտեր պիլորի եւ ֆեկալ միկրոբիոտայի տրանսպլանտացիայի վերաբերյալ, եւ այստեղ նկարների վրա նշված է միայն այդ մեծ պրոյեկտի վերջին արդյունքը, որը մեծ միջազգային շատ հաջողակ կոնֆերանս էր, որը մենք Երևանում կազմակերպեցինք, բայց դրան նախորդել էր մի ամբողջ հետազոտական աշխատանք, եւ երբ մենք պիլոտային հետազոտություն արեցինք հելիկոբակտերի տարածվածությանը մեծահասակ բնակչությունում Հայաստանի եւ դրա ռեզիստենտությանը հակաբիոտիկների, որը ավարտվեց
միջազգային ամսագրում ուրեմն տպագրությամբ, ինչպես նաև որպես համահեղինակ ինձ ներգրավեցին Helicobacter pylori համաշխարհային գաստրոենտերոլոգիական ասոցիացիայի ուղեցույցերում։ Այս ծրագիրը բավականին մեծ կարևորություն ուներ նրանով, որ այդ արդյունքները մենք ամփոփեցինք եւ ներկայացրեցինք 18 թվականի նոյեմբերին միջազգային կոնֆերանսին, որին ներկա էին եվրոպական ուղեցույցերի առաջին ուրեմն հեղինակները եւ այն այսպես ասած հիմնադիր հայրերը հելիկոբակտերի հետազոտության Եվրոպայում, Հայաստանում, եւ նրանք դարձան Հայաստանի մեծ ընկերներ։ Դրանից հետո արդեն EAGEN կազմակերպության, այսինքն Եվրոպական ասոցիացիա գաստրոենտերոլոգիայի, էնդոսկոպիայի եւ սնուցման, նրանց կողմից առաջարկ ստացվեց կազմակերպել հետ դիպլոմային կուրս, postgraduate course Երևանում, ելի միջազգային մասնակցությամբ, որը նախատեսվում էր 20 թվականի մայիսին դարձյալ մեծ այսպես շուկով եւ ներկայությամբ կազմակերպել, սակայն հայտնի իրավիճակից ելնելով այն տեղափոխվեց հոկտեմբերին եւ կատարվեց հիբրիդ հիմնականում իհարկե առցանց ֆորմատով եւ առցանց մասնակցությամբ նույնպես եւ հետագա միջազգային ուրեմն դասախոսների եւ մասնակիցների գնահատմամբ շատ մեծ հաջողություն ունեցավ այս հետ դիպլոմային կուրսը։ Ավելի տեղային պրոյեկտներից, չնայած այստեղ նույնպես ունեինք միջազգային մասնակցություն, 2022 թվականին մենք կազմակերպեցինք առաջին հայկական գաստրոենտերոլոգիայի եւ էնդոսկոպիայի կոնգրեսը եւ բացի այդ դարձյալ քանի որ օրենքը մեր Հայաստանի Հանրապետության նախատեսում էր որ 5-ամյա մենք նոր ենք արդեն աշխատում այդ օրենքով որ 5-ամյա շրջանում պետք է բավարար չափով կրեդիտներ հավաքել եւ այդ հետ դիպլոմային ուսուցումը շատ մեծ եւս մեկ այլ կարեւորություն ստացավ բոլոր բժիշկների շրջանում եւ օգոստոսին մենք on-line հետ դիպլոմային վերապատրաստման կուրս կազմակերպեցինք բժիշկների համար, որը դարձյալ շատ մեծ հաջողություն ունեցավ եւ կարծում եմ կլինի շարունակական, ինչպես նաեւ ամեն տարի բազմակի անգամ մենք կազմակերպում ենք կարևոր թեմաներով գաստրոենտերոլոգիայի եւ սեմինարներ, կլոր սեղան քննարկումներ, գիտաժողովներ, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում եւ միջև վերջին տարիները նաեւ Արցախում էինք կազմակերպում մշտական։ Պանդեմիայի ժամանակ շատ արագ մենք համակերպվեցինք այս on-line ֆորմատի հետ եւ ապրիլի 9-ից սկսած 20 թվականի մենք մի շարք վեբինարներ կազմակերպեցինք, որոնք բավականին բարձր մասնակցություն ունեցան բժիշկների կողմից, քանի որ բոլոր այդ ժամանակ նույն պայմաններում էին եւ ահա թեմաները տեսնում եք սկզբից մենք կազմակերպեցինք նոր ինֆեկցիան եւ մարսողական համակարգը թեմա վեբինարը այնուհետեւ տարբեր մուլտիդիսցիպլինար եւ կլինիկական դեպքերի մանրակրկիտ քննարկման վրա հիմնված մի շարք վեբինարներ ինչպես նաեւ հայկական բժշկական ալյանսի հետ համատեղ մենք մասնակցեցինք COVID-19-ի գաստրոենտերոլոգիա մասի ուղեցույցերի թարգմանությանը, որը նրանք տեղադրել էին համացանցում բժիշկների օգտագործման համար։ Ինչ ձեռքբերումներով ենք մենք հպարտանում։ Ես անպայման ուզում եմ կիսել ձեր հետ այս պատմությունը նորից մեր հայկական այդ կոնտեքստում։ 2013 թվականին մենք դիմեցինք UEG անդամ ասոցիացիա դառնալու համար, հիշեցնեմ, սա եվրոպական միությունն է գաստրոենտերոլոգիա եւ ստացանք այսպիսի պատասխան անմիջապես։ Ձեր երկիրը չի գտնվում եվրոպական տարածաշրջանում, հետեւաբար մենք չենք կարող դիտարկել ձեր ուրեմն դիմումը, հայտը։ Դե իհարկե պատասխան նամակ նրանք ստացան բոլոր հիմնավորումներով, թե ինչու է մեր երկիրը համարվում եվրոպական տարածաշրջան, իհարկե նրանք վերանայեցին այդ դիմումը եւ այսպիսի դժվարություններով մենք դարձանք 2013 թվականին նրանց անդամ։ Եվ մի քիչ այսպես արագ առաջ անցնելով սկսած այդ մերժող պատասխանից, երբ նույնիսկ նրանք Հայաստանի տեղը քարտեզում չգիտեին, 2018 թվականին, ներողություն 17 թվականին, մենք ստացանք 40,000 եվրո դրամաշնորհը, որով իրագործեցինք այն պրոյեկտը Helicobacter եւ ֆեկալ միկրոբիոտայի տրանսպլանտացիայի ադապտացված ուղեցույցերի, որի մասին ես ասացի։ Եվ 19 թվականին մեկ այլ էլի այն on-line կուրսը, որը մենք արեցինք, նույնպես դա ստացավ հավանություն հենց UEG կողմից։
Այսինքն սա միայն երկու վերջնարդյունք է, բայց ընթացքում նորից ինչպես ես, այնպես էլ մեր ասոցիացիայի մյուս անդամները արդեն ներգրավել ենք UEG-ի տարբեր կառավարող մարմինների աշխատանքում եւ շատ սերտ համագործակցություն ունենք իրենց հետ եւ 23 թվականին, ինչպես ես ասացի, պլանավորում ենք նոյեմբերին կոնֆերանսը, որտեղ հրավիրում ենք մեր գործընկերներին եւ ահա երբ ես նրանց գրում եմ, որ հարգելիներս արդեն անձնական մենք ծանոթ ենք, հրավիրում եմ ձեզ նոյեմբերի կոնֆերանսին, այսպիսի պատասխաններ եմ ստանում։ Ռումինիայից գրում եմ պրոֆեսոր Դմիտրասկուն, որը UEG-ի ազգային ասոցիացիաների կոմիտեի նախագահն էր մինչ վերջերս, ասում է պատկերացրել չես հավատա, բայց այն օրը մեր Կլուջ-Նապոկա քաղաքում ռումինական Հայաստանի օրերն էին, ես այնտեղ գնացի, իմ թորնիկին հայկական գլխարկ վերցրեցի, հայկական կոֆե, համել քո մասին եմ մտածում, ինչ եղավ կոնֆերանսը, դու հələ շուտ էիր ասում, բան, հա կգամ, սիրով եւ այլն։ Եվ ես նրան գրում եմ, նա եւ Ֆրանսիս Մեգրոն, որը հելիկոբակտերի միկրոբիոլոգիայի իսկապես հայրն է Եվրոպայում, շատ կարևոր դեմք է, գրում եմ շատ ուրախ եմ, դեն ես զարմացած եմ, թե դու միշտ մեր Հայաստանով ինչքան ես հետաքրքրված եւ ֆրանսիացի պրոֆեսորը Ֆրանսիս Մեգրոն գրում է, հենց է չի, որ մենք պակաս ենք, բա ես էլ քեզ ասեմ, որ Բորդոյում հենա հայկական խաչքար են ուրեմն դրեմ եւ ուրեմն հենա ես է քեզ ուղարկում եմ հոդվածը, թե ինչպես է մեր քաղաքի քաղաքապետը ներկա եղել բացմանը եւ այլն, հա, ֆրանսերեն է հոդվածը, բայց թե մենք է հետ չենք մնում հայերից, այնպես է որ։ Եվ այսպիսի ուրեմն 2023 թվականին մեր հարաբերությունները եվրոպական գաստրոենտերոլոգիական համայնքի հետ ստացել են այսպիսի ուղղվածություն։ Իհարկե ամեն ինչ այդքան հեշտ եւ հարթ չէ այս ուղու վրա, եւ մենք պետք է խոսենք նաեւ մարտահրավերների մասին։ Օրինակ դեռևս ասոցիացիայի հիմնադրման ժամանակից, երբ մենք վարչությունում անընդհատ ունենում էինք քննարկումներ, ինչպես ստանալ ֆինանսավորում մեր պրոյեկտների եւ այդ ֆինանսավորումից ինչ պրոյեկտներ արդեն իրականացնել, մենք շատ մեծ մարտահրավեր էր, որ հիմնական ֆինանսավորումը դեղագործական ընկերություններից էր եւ ըստ այդմ իհարկե նրանք չեն կարող թելադրել իրենց շահը, բայց հնարավոր չէ շրջանցել նրանց շահը պրոյեկտները կազմակերպելուց եւ արդեն մենք շատ սահմանափակ էինք մեր ուղղվածությունների, մեր ակտիվությունների ընտրության մեջ։ Եւ այս մարտահրավերը վստահ եմ շատ ասոցիացիաներ են նաեւ ունենում, ինչպես մեզ մոտ այնպես է աշխարհում, եւ դա մենք կարող ենք դրան դա հաղթահարել, փնտրելով ավելի անկախ ֆինանսավորման միջոցներ, ինչպիսիք են օրինակ միջազգային դրամաշնորհները։ Մյուսը դե մեր բժշկության հիմնական մարտահրավերն է, դա հին կարծրացած սովորույթները դեռևս խորհրդային բժշկության, որոնք հաճախ որոշ ավանդույթներ այդքան էլ հիմնված չեն ապացուցողական բժշկության վրա, շատ բժիշկներ դեռևս լայնորեն կիրառում են այդ պրակտիկաները, տարբեր, այստեղ կարելի է մեկ օր դրա մասին խոսել, եւ դա խանգարում է բնականon զարգացմանը ոլորտի։ Եվ սրան մենք տեսնում ենք սրա հաղթարման ձևը, որ մենք մշտապես կրթենք եւ խոսենք այն մասին, թե ինչն է ճիշտ։ Եվ այս տարիների ընթացքում, տասնյակ տարի արդեն, մեր ասոցիացիան մշտապես մենք չենք հոգնել, ամեն անգամ հելիկոբակտերի օրինակ էրադիկացիայի սխեմաները ներկայացնելուց եւ տեսնելով, ընդհանրապես դե դուք գիտեք, պացիենտները քաղաքում մի քանի բժիշկի մոտ են գնում եւ մենք տեսնում ենք ով ինչ է նշանակում եւ ես կարող եմ ասել, որ հիմա արդեն շատ ավելի քչացել են այն դեպքերը, երբ մենք նայում ենք ինչ որ մի բժիշկի նշանակում, ասում ենք, «Էս ինչ են արել»։ Այսինքն ինչ որ արդյունք մենք ունենում ենք, արդեն ավելի շատ են լինում գրագետ սխեմաներ նշանակելու դեպքերը, բայց սկզբից բավականին իրոք դժվար էր թվում, այսինքն մենք ասում ենք, այսքան ասում ենք, այսքան խոսում ենք, այսքան կրթում ենք, բայց նորից սխալները կան։ Պետք է այս գործում մենք ունենանք համբերություն, որովհետև դա մի քիչ ուշ է ի հայտ գալիս, բայց երբ որ արդեն քրիտիկական մակարդակը ստեղծվում է մարդկանց, ովքեր գիտելիքը արդեն նրանց հիմնավորված է, ապացուցողական, ապա այդ բեկումը հետո որակական լինում է շատ ցայտուն։ Բայց սկզբում թվում է, թե տեսանելի չէ։ Ինչպես նաև մեր երիտասարդ մենք սերնդին բախտ ունենք նաև ամբիոնում աշխատել եւ կրթել նաև կլինարդինատորներին, ովքեր արդեն դառնում են այդ ադվոկատները ապացուցողական բժշկության ամբողջ հանրապետությունում։
Մենք մեր բյուրոկրատական համակարգում ունենք մարտահրավերներ, երբ մենք չունենք հստակ ուղեցույցեր, ստանդարտներ, որով պարտադրվի, որ բոլոր բժիշկները դրանով շարժվեն, անգամ այն ստանդարտները, որոնք ստեղծվում են, էլի բյուրոկրատական ինչ-որ քայլերին որոշակի անճշտություններ են ունենում, օրինակ հեպատիտ C-ի ազգային ծրագրի այդ բուժման, որով Հասմիկ Լևոնյան նույնպես ասեց, որ իրենց հիվանդները բուժվել են, այդ կանոնակարգում նույնպես կային անճշտություններ եւ միջև դա հնարավոր եղավ փոխել, այստեղ անձերի ոչ թե կարծիքները իրականում ի վերջո հաշվի առնվեցին, այլ այն, որ օրինակ մեր ասոցիացիայում մենք դրեցինք այդ հարցը քվեարկության, որ պետք է փոխել կանոնակարգը եւ ասոցիացիան քվեարկեց եւ արդեն դա ստեղծեց նախադեպ, երբ ասոցիացիայի ուժը հանդիսանում է հավաքական կարծիք, որը կարող է պետական մակարդակով ինչ-որ փոփոխություն անել։ Եվ մեր հետագա ստրատեգիան իհարկե դա լայնացնել եւ շարունակելն է մեր միջազգային համագործակցությունը եւ տարբեր միջազգային ասոցիացիաներում մեր ներկայությունը, ավելացնել երիտասարդների աջակցությունը, նրանց բոլոր կրթական եւ հետազոտական մտքերը ձգտելով ֆինանսավորել եւ խրախուսել եւ խրախուսել էթիկական, ուրեմն պրակտիկան բժիշկների կողմից եւ ստանդարտները եւ ուղեցույցերը, ինչպես նաեւ խորացնել մեր միջդիսցիպլինար փոխազդեցությունները, ուժեղացնելով ասոցիացիաների ուժը եւ հզորությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։ Կներեք եւ Շնորհակալություն Մանիկ ջան։ Հիմա ես սիրով հրավիրում եմ Նարինե Մովսիսյանին, ցավերի ուսումնասիրման հայկական ասոցիացիայի նախագահին, ընդհանրապես պալիատիվ բժշկությունը մեր մոտ ասոցիացվում է Տիկին Մովսիսյանի հետ, որովհետև այդ առաջի գաղափարախոսներից է եղել եւ հետեւողականորեն աշխատանքը տարվում են, ինչի համար շնորհակալ ենք եւ հիմա կհետևենք, տեսնենք ավելի հասկանալի լեզվով ինչ է կատարվում։ Համեցեք։ Նախ շատ շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար, մեր ասոցիացիան ներկայացնելու համար, առաջինը սա։ Երկրորդը այս գիգանտներից հետո, որոնք sense բաներ ասեցին, ես իմ ձայնն կատվի ձագի նման շատ ցածր է, ինչու, որովհետև մասնագիտությունը նոր սկսում է զարգանալ եւ ոչ միայն ցավի կառավարում, այլ նաեւ պալիատիվ խնամքը։ Երբ որ ինչ-որ ամբիոններից ես խոսում եմ, միշտ ասում եմ, որ պալիատիվ խնամքը եւ ցավի կառավարումը քաղաքակիրթ հասարակությունների խնդիր է, որտեղ կյանքի որակը շատ գնահատվում է, բայց մենք անընդհատ գտնվում ենք այդ շրջապտույտում, որից չենք կարողանում դուրս գալ, ոչ թե չենք կարողանում, բայց դժվար է դուրս գալը, եւ Մասլովի այդ առաջի երկրորդ աստիճանից փորձում ենք դուրս գալ։ Ահա եւ ինչի համար էր ստեղծվել մեր կազմակերպությունը։ Դուք կարող եք տեսնել մեր կազմակերպության ուրեմն բանը լոգոն, որ նայեք ուշադրություն դարձնեք, լոգոն ողնաշար է Իրանից ներկայացնում եւ մի քիչ կանաչ եւ մի քիչ այնպես տկար տերևներ, որոնք որ ապագայում պիտի էլի կանաչեն։ Ինչի մասին է խոսքը։ Ցավի մասին է խոսքը, որը որ քիչ թե շատ մենք պատկերացում ունենք ցավի մասին, սակայն մեր բոլորիս գիտելիքները, եթե ընդհանուր չեն, ֆրագմենտացված են, այսինքն ամեն բնագավառ գիտի իր ֆրագմենտը, որով որ նա զբաղվում է։ Եվ այսպես ուրեմն մտահաղացում առաջացավ ստեղծել ցավի ուսումնասիրության հայկական ասոցիացիան, ինչու ցավի ուսումնասիրության, որովհետև ուսումնասիրված չէ ընդհանրապես ցավը մեզանում, դրա համար եւ նմանակելով միջազգային International Association for the Study of Pain, հա, կազմակերպությունը, որ հենց դրանով է զբաղվում, մենք որոշեցինք, որ ճիշտ կլինի այդպիսի անվանում անենք։ Առաքելությունն է ջատագովել եւ աջակցել Հայաստանի Հանրապետությունում ցավի եւ դրա կառավարման վերաբերվող գործունեության ճանաչմանը, մասնագետների եւ բնակչության կրթությանը եւ զարգացմանը։ Անկամ մասնագետները չեն պատկերացնում, որ սա ընդհանրապես ինչ-որ թեմա է, հա, քննարկել, դե ցավում է, բայց այդպես չի։ Ինչու, որովհետեւ մարդը, ինչպես մարդը մենակ ֆիզիկական պլան չունի, այնպես էլ ցավը չի կարող լինել միայն ցավում է ոչ թե ինչ-որ տեղ, այլ ամբողջ մարդը։
Ցավերի ուսումնասիրության հայկական ասոցիացիան բազմամասնագիտական է իր բնույթով, կազմում է անկեղծ որ ասեմ, քանի որ նոր մասնագիտություն է, լողացող է, հա մեկ շատանում են, մեկ քչանում են, մարդիկ կան, որ անդամներ են, բայց գնում են արտասահմանում են մեր կլինիկական օրդինատորներից, այնուամենայնիվ մեկ այդ կապը չենք խախտում եւ ներառված են այնտեղ տարբեր մասնագետներ, տարբեր անեստեզիոլոգներ, օնկոլոգներ, տարբեր բժշկական մասնագիտություններ, նաև ստոմատոլոգներ շատ տարօրինակ է, բայց մենք ստոմատոլոգ ընկերներ էլ ունենք, գործընկերներ ունենք եւ հոգեբաններ, հոգեբուժներ, լեզվաբաններ, որոնք ներգրաված են մեր գործունեության ասոցիացիայի գործունեության մեջ։ Ակտիվ համագործակցում ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հետ, ծրագրեր ենք մշակում, գործելակարգեր ենք եւ ուղեցույցեր ենք մշակում Հայաստանի բաց հասարակության հիմնադրամ եւ իրական աշխարհ, իրական մարդիկ կազմակերպության հետ բավականին սերտ համագործակցություն ունենք Հենարան հիմնադրամի հետ Armenia Society of Anesthesiologists Intensive Care Specialists հայկական ասոցիացիան անեստեզիոլոգների ասոցիացիայի, միջազգային ասոցիացիայի, յոգայի, St. Jude Global Alliance-ի, այս վերջերս կապ հաստատվեց Բելարուսիայի ցավի կազմակերպության ասոցիացիայի հետ եւ ուղղակի մի քանի 2-3 շաբաթ առաջ, մի ամիս առաջ ներողություն, ես որպես սպիկեր հրավիրված էի Կրասնոյարսկում Բոլնա Ենիսեի, որը շատ զարմանալի էր, որ իրանք ինձ գտան ու հետաքրքրված էին։ Կրթություն եւ ջատագովություն։ Այս է խնդիր է, որին մենք բախվել ենք եւ որի հիմնական մեր ասոցիացիայի հիմնական առաքելությունն է եւ իմաստն է։ Օպիոիդների նախ ուրեմն ցավի կառավարման հիմունքներ եւ օպիոիդների դուրս գրման եւ հասանելիության խնդիրները եւ դրանց հասցեագրումը կրթական եւ կրթական դասընթացների կազմակերպումը Հայաստանի բոլոր մարզերում հավատացեք արդեն 3-րդ տուրն ենք անում, որպեսզի բարձրացնենք գիտելիքները ցավի վերաբերյալ, ցավի կառավարման վերաբերյալ շատ դժվար գնացող process է, որովհետև ինչպես Մանիկն ասաց, մենք մեր ժառանգություն ունենք դեռ սովետական միությունից, այդ կարծրատիպերը, այդ օպիոֆոբիան, որը կա բնակչության եւ հասարակության մեջ, շատ դժվար ենք հաղթահարում։ Արցախում Ացինո ֆիրմայի հետ, ֆարմակոլոգիական ֆիրմայի հետ, ուրեմն իրականացրեցինք ցավի կառավարման հիմունքները դասընթացը Ստեփանակերտում, դրանից հետո դուրս եկանք ճանապարհը փակվեց, շատ հետաքրքիր էր եւ ցավալի իհարկե։ Ցավի եւ դրա վերահսկման օպիոիդների բժշկական նպատակով օգտագործման եւ հասանելիության հարամատչելի դասընթացներ եւ զեկույցներ են դրված սոցիալական կայքում, վեբինարներ կան բազմաթիվ եւ պալիատիվից եւ ցավից հիմնականում ցավի մասին եմ ես խոսում, չնայած մեծ վեբինար եղավ պալիատիվ խնամքի սիմպտոմատիկ բուժման վերաբերյալ, արդեն ինձ որ ասում եմ որտեղից գիտես, ասում եմ ես հարթուկից եմ խոսում, հա հանրային հեռուստատեսությունով, ռադիոյով հնարավոր չի, ինչ հիմա քիչ իմ տարիքի մարդիկ կան, որոնք երևի կհիշեն, որ Լենինը ասում էր, որ используйте каждую платформу для пропаганды революции։ Հիմա ես ամեն մի ամբիոն օգտագործում եմ, որպեսզի ջատագովեմ եւ բացատրեմ եւ հասանելի դարձնեմ, որ այս գիտելիքները շատ կարեւոր են մեզ համար։ Հենարան ուրեմն կազմակերպության, պացիենտական կազմակերպության հետ մենք հիմա էլի արկա վաղը գնում ենք էլի Արշավի, հաջորդ մեր Արշավը պիտի լինի Վանաձորում, որտեղ մենք պացիենտների կողմից, որպեսզի նրանք բան լինեն, հա, ավելի պահանջատեր լինեն, խոսելու ենք դրա մասին։ Կատարված աշխատանքը 2012 թվականին բաց հասարակություն հիմնադրամների եւ կյանք առանց ցավի ուրեմն կազմակերպության ներողություն իրական աշխարհ իրական մարդիկ ՀԿ-ի հետ կազմակերպեցինք կյանք առանց ցավի ուրեմն արշավ էր եւ մենք շատ հետաքրքիր էր հյուսիսային պողոտայում մոռացա այստեղ բանը դնեմ այդ chair of torture հա բանի torture ոնց էր հայերեն
Խոշտանգման աթոռը, ուրեմն դրա նման մի բան ստեղծեցինք եւ կանգնած էինք պոստերներով, բաներով եւ առաջարկում էինք մարդկանց նստել այդ աթոռի վրա, որը մեխերով էր ամբողջությամբ պատված, հարցնում էին ինչու եք այսպես անում, ասում էինք, որովհետեւ բժիշկը, որը հնարավորություն ունի հիվանդին դեղ դուրս գրելու եւ նրան ազատելու ցավից, ուրեմն այնպես է անում, որ բանը բժիշկը պացիենտը տառապում է, այսինքն դու կարող ես նստել այդ աթոռին եւ կարող ես չնստել։ Շատ հետաքրքիր բաներ արշավեր, որովհետեւ բազմաթիվ մարդիկ մոտենում էին, կային մարդիկ, որոնք ասում էին դուք նարկոմանիա եք բանանում, հա, թմրամոլություն եք պրոպագանդում, քարոզում, բայց դա այդպես չէր, ընդհակառակը մարդիկ մոտենում էին եւ բավականին գիտական տեղեկատվություն էին ստանում։ 13 թվականին իրական աշխարհելի այդ կազմակերպության հետ սկսեցինք փորձագիտական համագործակցություն, այսինքն երբ որ նրանք զբաղվում էին պացիենտներով, ես մեր կազմակերպության կողմից հանդիսանում եմ նրանց էքսպերտը։ 2000 հասկանալով, որ այսպես չի լինի, որ պետք է այնուամենայնիվ գիտելիքների բան լինի, հա, որոշակի բազա լինի, մենք 2014 թվականին դիպեցինք եւ շահեցինք այդ ISP Developing Countries Project-ը կրթական ծրագիր անելու համար, որը մենք իրականացրեցինք 4 մարզերում։ Արարատի, Տավուշի, Սյունիքի եւ Լոռու մարզերում։ Կովիդի ժամանակ, երբ որ կյանքը կանգնեց, մենք ինքներս էլ հիվանդացանք, չիմացանք ինչ անենք, մտածեցինք ինչ կարելի անել եւ ուրեմն պալիատիվ խնամքի հիմունքներ այդ ժամանակ մենք սկսել էինք ազգային ինստիտուտում, առողջապահության ազգային ինստիտուտում, կիսատ մնաց, հետո մենք անցանք on-line ֆորմատի եւ բազմաթիվ դասախոսություններ կային այդ ժամանակ եւ ինձ առաջարկվեց կարդալ պալիատիվ խնամքը եւ կովիդը, որը շատ կարեւոր էր, թվում է ինչ պետք է անի, բայց այնտեղ խնդիրներ կային, որոնք պետք է հասցեագրվեին։ Կազմակերպվել են 20 թվականին պատերազմից հետո կազմակերպել են միջազգային կոնֆերանսներ ցավի վերաբերյալ, էլի Ացինո ֆիրմայի հետ ընկերությունների հետ կազմակերպվել են 2 սեմինար Երևանում եւ Արցախում։ Ես կուզեմ այս վերևինը, որ դուք նայեք, այդ առաջի սեմինարը, որ գրած է ցավ մոլեկուլներից մինչև բարձր տեխնոլոգիաներ, հատուկ սա առանց ՇՄԶ արվեց, հատուկ ես արեցի, որպեսզի տեսնեմ ինչ կա դաշտում, այսինքն ով է հետաքրքրված եւ շատ հետաքրքիր էր, որ եկան բազմաթիվ մարդիկ, ովքեր ընդհանրապես բժշկության դաշտից չէին, բիոքիմիկոսներ, քիմիկոսներ եւ այլն, եւ բավականին ես հասկացա, որ այդպես անհույս վիճակում չեն գտնվում։ Ձեռքբերումներ, ցավի կառավարման մասնագիտությունը ի շնորհիվ մեր, քանի որ ես այն կատվի ձակն եմ, հա, որ դեռ փոքր ձայն ունի, բայց ես շատ ուրախ եմ, որ ընդգրկվեցի ասոցիացիաների ասոցիացիայի մեջ, որը նպաստեց եւ որը օգնեց այս մասնագիտությունը որպեսզի ընդունվի։ Բժիշկների մեջ, հատկապես անեստեզիոլոգների մեջ թյուր կարծիք կա, իրենց թվում է, որ եթե քնացրեցիր կամ բլոկ արեցիր, ուրեմն ցավը հարցը լուծվեց, բայց այդպես չի։ Սա լուրջ գիտություն է, որը պետք է ուրեմն լուրջ դասավանդվի։ Առողջապահության նախարարության կողմից հաստատվեց ցավի կառավարման 2 շաբաթվա դասընթաց հետդիպլոմյան ՇՄԶ-ների ծրագրերի մեջ, ում որ հետաքրքրում է, այնտեղ բավականին մանրամասն դուք կարող եք տեսնել եւ կարդալ այդ վեբինարը, մասնակցել։ Բարելավել է օփիոիդների դուրսգրման գործընթացը բժշկական սպասարկման առաջնային ուղղակի բժիշկների շրջանում։ Հիմա նորից էլի Մանիկին պետք է հիշեմ, որը շատ համահունչ էր ինձ, որ հա թվում է, որ վայ ոչ մի բան չի փոխվում, բայց այնուամենայնիվ մենք ահագին բան արել ենք եւ այդ վախը հաղթահարված է բժշկության մեջ։ Հաստատվել է պարտադիր դեղերի ցանկը պալիատիվ խնամքի ծառայության համար, ուղղակի չեմ ուզում պերսոնալ ինչ-որ բանի, քանի որ շատ քիչ ենք, շատ մենք ներգրաված ենք նաև այս բոլոր պրոյեկտների, պալիատիվի պրոյեկտների ցանկը հաստատելու օրենսդրական հարցերը կարգավորելու մեջ եւ ավելացել է օպիոիդների հասանելիությունը բնակչության համար։ Մարտահրավերներ Սովետական միության
ժառանգությունը բազմա բուժաշխատողների մեծ մասը չի գիտակցում ցավի կառավարման կարևորությունը, դե ցավում է, էլ այդպես էլ պետք է լինի, բայց այդպես չի։ Առաջնային օղակի բժիշկների դժվարությամբ են դուրս գրում օփիոիդները քրոնիկ ցավով տառապող պացիենտների համար, եւ մինչեւ մենք 3-րդ, 4-րդ տուրից հետո, անգամ այդ ամեն ինչից հետո մեկ այլի մարդիկ շատ ռեզիստենտ են այդ հարցում։ Ցավի կառավարման առարկան դեռ ներառված չէ բակալավրիատի կրթական առարկաների ցանկում, բայց մենք դա էլ կանենք հուսով եմ, ապագա ռազմավարություն հիմնվելով ձեռք բերված փորձի վրա շարունակելու ենք հանրայնացնել, կրթել, տեղեկացնել, ջատագովել ցավի կառավարման կարևորությունը, պլանավորում ենք ընդունել գործընկերների, ընդլայնել գործընկերների ցանկը, որոնք հետաքրքրված են եւ հետաքրքրված կլինեն համագործակցության մեջ եւ բացել ցավի կառավարման երազանք կենտրոն եւ դպրոց։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն Տիկին Մովսիսյան։ Հարցերը վերջում տանք էլ ինձ կանենք, որ ժամանակ կմնա անպայման։ Մեր երկու խոսնակները ծրագրային առումով ուրիշ տեղեր նախագահում են եւ Հովհաննես Արտաշեսովիչը դրա համար չէր պատրաստել պրեզենտացիա, հիմա շատ կարճ կներկայացնի Մաշկաբեներաբանների ասոցիացիայի գործունեությունը մի քանի րոպեվա մեջ, հետո ես կներկայացնեմ հոգեբուժական ու կանցնենք հարցերի։ Շնորհակալություն, իմ գործընկերների ներկայացնելուց Դենց հավես առաջացա, որոշեցի կիսվեմ նաև մեր կազմակերպության որոշ ձեռքբերումներով եւ աշխատանքներով։ Մաշկաբեներաբանների հայկական ասոցիացիան 2014 թվականին է ստեղծվել։ Ասեմ, որ մոտ 10 տարի տևեց մինչև եկանք այդ մտքին, որ կարելի է ունենալ հասարակական կազմակերպություն, որ կհամախմբվի մաշկաբաններին եւ առաջին մեր նախագահան երջանկայի շատակ պրոֆեսոր Կարանշտունի Բաբայանը այդ ժամանակ մշակեց երևի թե մեր զարգացման մոտակա մի 25 տարվա ծրագիր է կարելի ասենց ասել, թե ոնց ենք գնալու ինչ ուղղությամբ եւ հետեւական մենք այդ քայլերը անելով գնում ենք առաջ։ Առաջին 5 տարին նվիրված էր ուղեցույցային sense աշխատանքին, որովհետև մոտապես 5 տարվա ընթացքում մշակվեց, վերամշակվեց, նորից զրոյից պատրաստվեց մոտ մի 50 ուղեցույց, տարբեր մաշկաբանության, մաշկավեներաբանության տարբեր ուրեմն հիվանդությունների վերաբերյալ, ավելի մեծ շեշտ էինք դնում սեռավարակների, որտեղ բավական լուրջ խնդիր ունենք Հայաստանում սեռավարակների վարման, ախտորոշման, բուժման հետ կապված, փակ թեմա է, ով ինչ ուզում, ոնց ուզում անում է, փորձում էինք դրանով ինչ որ կանոնակարգեինք ու ստեղ բավական մեծ համագործակցություն էր IUSTI կազմակերպության հետ, եվրոպական մեծ կազմակերպություն, որ պայքարում է սեռավարակների դեմ պայքարում եւ այդ ժամանակ մենք ընդգրկվեցինք IUSTI-ի ղեկավար կազմի մեջ, բորդ անդամների մեջ, ոչ թե մարդ ընդգրկվեց, այլ կազմակերպությունը եւ շարունակում ենք նրանց հետ բավական ակտիվ աշխատել։ Հետագայում 2019 թվականից սկսած փորձեցինք մի քիչ ավելի ակտիվացնել աշխատանքը մասնագետների համար, բժիշկների համար եւ ես այդտեղ նայում եմ գործընկերների կողմից ներկայացված, մի քիչ այնց գլուխ գովալ լինի, բայց մենք մի քիչ ավելի շատ էինք, չեմ ասի ավելի որակով, բայց ավելի շատ էինք հավաքում աշկաբաններին։ Մոտավորապես 50 միջոցառում ենք ունեցել 2019-ից մինչև 2023 թվականի այս օրը, սկսեցինք փոքր դահլիճից, որտեղ 30 հոգի էր տեղավորվում եւ այնց այդ դահլիճը առաջի անգամ հավաքեցինք դատարկ էր ու մի քիչ հիասթափություն կար, բայց վերջի մեր միջոցառումը երբ որ արեցինք 220 հոգի էր գրանցված, մի պահ զարմացել էինք, որ այդքան մաշկաբան կա Հայաստանում։ Այստեղ պետք է շնորհակալություն հայտնեմ բոլորին այն գործընկերներին, ոչ մաշկաբաններին, որոնք ակտիվ մասնակցում են այդ մեր միջոցառումների կազմակերպանը, հանդես են գալիս դասախոսություններով, տալիս են ճիշտ խորհուրդներ, ուղղություններ։ Մի քիչ յուրահատկություն ունի մեր կազմակերպությունը, օրինակ մենք չենք անցկացնում տարեկան կոնգրես, մեր մոտ դա կոչվում է ձմեռային սրացում։ Մենք չենք նվիրում միջոցառումներ ինչ-որ մի խնդրին առանձին, օրինակ մենք ունեցել ենք բավական մեծ միջոցառում, երրորդյա գիտաժողով, որը նվիրված էր Կ տառով սկսվող մաշկային եւ սեռավարակիչ հիվանդություններին։ Իհարկե ես հասկանում եմ, որ մի քիչ անլուրջ տպավորություն կարող է թողնեմ, բայց հավատացնում եմ ձեզ, նման մոտեցումը բերում էր ուշադրության ավելի բարձրացման, ավելի շատ ներգրավման եւ կտառից հետո ընտրեցինք մն եւ մնել արեցինք 3 օրով, բավականին հետաքրքիր, թե դեղորայք քննարկվեց թե հիվանդություններ, թե եւ այլն։
Շատ եմ կարևորում միջազգային համագործակցությունը, ցավոք սրտի մեր ասոցիացիան այդ առումով այդքան էլ ակտիվ չի, որովհետև բացառությամբ մի քանի անհատների հետ, այն էլ հայեր, ովքեր ապրում են արտերկրում, այլ ինչ-որ ընդհանուր մեծ համագործակցություն կարելի ասել չունենք, երևի թե կաշխատենք այդ ուղղությամբ, փորձենք զարգացնել, որովհետև կարծում եմ դա կարևոր կետերից մեկն է, եւ մի բան էլ ու վերջացնեմ, շատ կարևորելով գիտությունը Հայաստանում եւ ցավոք սրտի մեր բլոկում գիտության շատ կենտրոնացումը մի քանի փոքր էլի անհատների շուրջ մեր առաջ նպատակ ենք դրել մոտակա 5 տարիների ընթացքում փորձենք մաքսիմալ աջակցել ոչ միայն կլինիկական հետազոտությունների իրականացմանը, ոչ միայն ինչ-որ գիտական, ավելի խորը գիտական պրոյեկտների իրականացման, այլ շատ հասարակ մի բան, փորձենք ավելացնել բժշկական գիտությունների թեկնածուների հետագայում նաև դոկտորների քանակը, որովհետև մեր պրոֆիլում սա մի քիչ սահմանափակ է, դրա համար մեր ասոցիացիայի տենց նպատակներից մեկը նաև դա է։ Շնորհակալություն, երևի թե այսքանը։ Հաջորդ զեկույցը ես կներկայացնեմ որպես հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահ եւ դրանով կսահմանափակվենք հարցերը կլինեն եւ կամփոփենք համեցեք ես սենց եմ հայկական հոգեբուժական ասոցիացիան որպես այդպեսին ձևավորվել է 94 թվականին այդ ժամանակ կոչվում էր հոգեբուժների եւ թմրաբանների հայկական ասոցիացիա եւ իրավահաջորդն է նյարդաբանների եւ հոգեբուժների միությանը, որը սովետական միության ժամանակ է ստեղծվել մոտավորապես 40-50-ական թվականներին։ Այսօր 152 անդամ ունի, որի 75%-ը հոգեբուժներ են։ Եվ մինչև այս տարվա սկիզբը մենք օգնում էինք նաև մեր գործընկեր հոգեբաններին, որպեսզի հանրապետական մասշտաբի գործունեությունը համատեղ անենք, մինչև որ իրանք ստեղծեցին իրենց հոգեբանների միությունը, որը արդեն կլինի ամբողջ հանրապետական ծածկույթ ապահովող։ Հիմնականը հոգեկան առողջության ծառայությունների զարգացումն են նպատակները եւ հոգեբուժական ծառայությունների բարելավումը։ 99 թվականից հայկական հոգեբուժական ասոցիացիան անդամակցել է համաշխարհային հոգեբուժական ասոցիացիային, 2005 թվականին ես ընտրվել եմ խորհրդի անդամ ներկայացուցիչ Արևելյան Եվրոպայում, 14 թվականին վարչության անդամ, այսինքն դա մեր ասոցիացիայի կշռի մասին է խոսում համաշխարհային ասոցիացիայում։ 2005 թվականից մենք անդամակցել ենք Ասիական ֆեդերացիային հոգեբուժական ասոցիացիաների եւ 2011-ից Եվրոպական ասոցիացիային մի փոքր հումորի կարգով, այս եվրոպականը մեր համար փոքր էր մասշտաբը թվում, բայց որ առաջինը տեսագրած է Ադրբեջանի հոգեբուժական ասոցիացիան, գնացինք արագ անդամագրվեցինք, մի առաջինը Հայաստանին լալում էլի ԶԻ-ից առաջ անգլերեն։ Հիմա ասոցիացիան ունի երկաստիճան կառավարման համակարգ, որը մենք նաև բժշկական ասոցիացիայում ենք դրել, խորհուրդն է, որը ներկայացուցչական մարմին է, հիմնական ազդեցիկ կազմակերպությունների ղեկավարներ են, ամբիոնի վարիչներ եւ այլն, եւ գործադիր վարչություն, որը ավելի ակտիվ կառույց է եւ ամենօրյա աշխատանքով է զբաղվում։ Համագործակցում ենք առողջապահության նախարարության հետ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի, ազգային ժողովի, Պաշտպանության նախարարության, Երևանի քաղաքապետարանի, այստեղ նշված են այն մարզերը, ում հետ համագործակցում ենք, հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի, ինտրայի, բժիշկներ առանց սահմանների, բաց հասարակություն, քանի որ ոլորտը մեր ընդգրկում է ողջ հոգեկան առողջությունը, այստեղ շատ սոցիալական խնդիրներ կան, դրա համար համագործակցության դաշտը չափազանց մեծ է մեր մոտ լինում։ Արտասահմանյան Սփյուռքի կազմակերպություններից համագործակցում ենք Կալիֆոռնիայի հոգեկան առողջության մասնագետների հետ, Bay Area-ի, Ծոցի Արիայի, Սան Ֆրանցիսկոյի բժշկական ասոցիացիայի հետ, Կանադայի Օնտարիոյի հայ բժիշկների ասոցիացիայի հետ, Սանտե Արմենիա, Քվեբեկի եւ Բելգիայի հայ բժիշկների ասոցիացիաների հետ։ Սա փոքր մասն է, ում հետ որ համագործակցում ենք։ Ընթացիկ ծրագրեր շարունակվում է Եվրոպական միության եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության համատեղ ծրագիրը, որը բազմակենտրոն ծրագիր է, որակի իրավունք է կոչվում։ Մեր խմբում ընդգրկված են Իտալիան, Գանան, Լիբանանը եւ Հայաստանը։ ԱՀԿ-ի MHGEP ծրագիրն է, որի իմաստը հոգեկան առողջությունը ինտեգրել առաջնային օղակի հետ, որովհետև մենք ի վիճակի չենք լինելու այդ ամբողջ բացը փակել, դրա համար շատ կարևոր է սա իրականացնելը։ Սկզբում
COVID-ի ժամանակ 20 թվականին մենք բացեցինք թեժ գիծը հոգեկան առողջության, հետո Bay Area-ի հայկական բժշկական ասոցիացիան շատ լուրջ աջակցություն ցուցաբերեց, կրթեց այդ բոլոր մասնագետներին, որոշակի մեթոդական բաներով օգնեց, եւ հիմա այդ թեժգիծը շարունակվում է, քիչ հետո իր մասին ես էլի կխոսեմ, մեր ընթացիկ ծրագրերից է մեր հերոսների մայրերից հավասար խորհրդատուներ պատրաստելը, դրա իմաստը այն է, որ այն մարդիկ, ովքեր ունեն այդ փորձը կորցրել են իրանց երեխաներին, իրանց մեջ ուժ են գտնում, հաղթահարում են եւ օգնում են մյուս մայրերին, ովքեր դեռ չեն կարողացել վերականգնվել։ Աջակցություն պատերազմի ժամանակ առաջացած խնդիրներին, վիրավորներ, պատերազմի մասնակիցներ, ովքեր ունեն հոգեկան առողջության խնդիրներ, ինչ ենք մենք սա կարևորում, որովհետև հոգեբուժական օգնությունը Հայաստանի Հանրապետությունում անվճար է, այսինքն բոլորը կարան գնան հոգեբուժական օգնություն ստանան, անկախ պատերազմա թե ինչա, հոգեբանական օգնությունը մեր մոտ բացառապես վճարովի է իրականացնում, եւ եթե մենք սկսենք այս մարդկանցից փող ուզել, շատ լուրջ խնդիր կլինի։ Դրա համար քիչ հետո այդ մասին կասեմ ոնց ենք այդ խնդիրը լուծում, եւ համագործակցում ենք Սանտե Արմենիայի հետ, որը Գորիսում ֆինանսավորել է 1 տարվա հոգեբուժական ծառայությունների իրականացումը բարձրակարգ ամիսը 1 ռեժիմով։ Ինչ ակտիվություններ ենք ունեցել 11 եւ 23 թվականին իրականացրել ենք համաշխարհային հոգեբուժական ասոցիացիայի տարածաշրջանային գիտաժողով, ամբողջ համաշխարհային ասոցիացիայի վարչությունն է այստեղ եղել ամենատարբեր խոսնակներ, ամենաբարձր կատեգորիայի 13 թվականին թեմատիկ գիտաժողով, որը սկզբունքորեն նույնն է, ֆրանս-հայկական 2 գիտաժողով ենք հայել 2022 թվականներին, հիմնականում Վինացիա կլինիկայի հետ ենք համագործակցում, հոգեկան առողջության եւ հոգեմարմնական բժշկության գիտելիք ենք տրվել տարբեր սեմինարների միջոցով առաջնային օղակի բժիշկներին, սա այն բանից հետո, երբ որ ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ բնակչության 40-ից 60%-ի մոտ առկա է միջին եւ ծանր ստրես եւ 20-ից 40%-ի մոտ առկա են հոգեմարմնական խնդիրներ, դա նշանակում է մարդը դիմում առաջնային օղակ, գլխացավ, սիրտ, ստամոքս եւ այլն, բայց պատճառը իր ստրեսներն են, որոնք չլուծելու դեպքում հնարավոր չի կարգավորել եւ նմանատիպ ծրագիր պիլոտային Սյունիքում ենք արել, որտեղ մանկական ընտանեկան բժիշկներից, ովքեր հետաքրքրված են մանկաբուժությամբ, իրանց տվել ենք մանկական հոգեբուժության մասին գիտելիք։ Պանդեմիայի ժամանակ մենք կազմակերպեցինք, ունեինք մեծ ծրագիր բացահասարակության հիմնադրամների կողմից ապա ինստիտուցիոնալիզացիային ուղղված, այսինքն հիվանդներին որպեսզի ինստիտուտներում չմնան, այլ գնան տուն, բայց քանի որ կոവിഡ് սկսեց այդ ծրագիրը փոխվեց եւ դարձավ, որ մենք բավական մեծ հաղթահանիչ պարագաներ եւ պաշտպանական միջոցներ կազմակերպեցինք եւ տվեցինք հոսպիտալներին, ինչը չափազանց մեծ աջակցություն էր հոգեբուժական հիվանդանոցներին դա տրամադրելը, ԱՀԿ-ի ուղեցույցները կոവിഡ്ի համար թարգմանեցինք, տրեյնինգներ իրականացրեցինք, հետազոտություն իրականացրեցինք այդ ստրեսի եւ տպեցինք World Medical Journal-ում, իրականացրեցինք անվճար հոգեբանական օգնություն բուժ անձնակազմի համար եւ ԱՀԿ-ի ուղեցույցներով հոգեկան առողջության աջակցման տրեյնինգներ իրականացրեցինք կոവിഡ്ով զբաղվող հիվանդանոցներում Երևանում Սուրբ Գրիգոր Լուսավորիչներ ընտրված։ Պատերազմի ժամանակ ինչ արեցինք։ Առաջին իսկ օրը հայկական հոգեբուժական ասոցիացիան կոչով դիմեց եւ 200-ից ավել կամավորներ կամավորագրվեցին եւ սկսեցին անվճար աշխատել հոսպիտալներում եւ քաղաքացիական հիվանդանոցներում գտնվող բոլոր վիրավոր զինծառայողների հետ եւ 11000-ից ավել կոնսուլտացիաներ իրականացվեցին այս մեր կամավորների միջոցով։ Հետո երբ որ արդեն մարդիկ դուրս գրվեցին, մենք չենք կարա բոլոր տները գնայինք, բայց մեր հետ համագործակցող կենտրոններին կոչ արեցինք եւ նրանք շարունակեցին գրանտների կամ սեփական միջոցների հաշվին անվճար հոգեբանական օգնություն ցույց տալ պատերազմի թիրախային խմբերին։ Հետո պետությունը ծրագիր հայտարարեց եւ ձևավորվեց կոնսորցիում էսուտ կազմակերպություններից, որոնցից էր ասոցիացիան, եւ 6 ամիս ծրագիր իրականացվեց, որից հետո այդ ծրագիրը ավարտվեց, բայց այս կազմակերպությունները շարունակում են անվճար հոգեբանական օգնություն ցուցաբերել պատերազմի թիրախ խմբերից բոլոր կարիք ունեցողներին։ Այնուհետև հետագայում արդեն շատ խոշոր ծրագրեր սկսեցին արվել, շարունակվեց անվճար օգնությունը փողով կամ առանց փողի ուրիշներից, ոչ թե մարդկանցից,
եւ հետ տրավմային աճի գաղափարախոսությունն է ներդրված, որ տրավմայից ոչ թե պետքա ընկճվել, ճկվել, այլ ավելի հզորանալ եւ Գասպարյան Խաչատուրը եւ ինտրահոգեկան առողջության կենտրոնն են սրա առաջամարտիկները, շատ լուրջ աշխատանք են արվում եւ հավասար խորհրդատուների ինստիտուտը ձևավորվեց, որը չափազանց օգնում է մայրերին, ովքեր դեռ կան, որ չեն էլ կարող տնից դուրս գան, նեղված են, չեն կարողանում իրանց գտնեն եւ որևէ մասնագետ, որևէ պետություն այս մարդկանց չի կարա օգնի, մենակ իրանց նման մարդիկ կարան իրանց օգնեն, ինչը որ շատ լավ աշխատում է այստեղ, ու բնականաբար բազմաթիվ տրեյնինգ իրականացվել, ինչն է մեր ձեռք բերում, որ կարանք գլուխ գովանք։ Դեստրուկտիվ վարքի ցածր տոկոսը, որը շատ ավելի մեծ պետք է լիներ, ագրեսիան եւ ինքնասպանությունները սովորաբար նման երկրներում, նման իրավիճակում գտնվող շատ բարձր է լինում, հատկապես պատերազմի մասնակիցների, վիրավորների կողմից։ Մենք հպարտորեն կարող ենք ասել, որ դրա ցածր տոկոսը պայմանավորված է մեր այն կամավորներով, ովքեր պատերազմի ժամանակ աշխատեցին մեր վիրավոր զինծառայողների հետ եւ նրանց ընտանիքների հետ։ Մենք առողջապահության նախարարության հետ վերամշակել ենք ռազմավարությունը հոգեկան առողջության եւ նոր գործողությունների պլան 22-ից 26 թվականներին այս հավասար խորհրդատուները մեր ամենամեծ ձեռքբերումներից է, որտեղ ինքը մեխանիզմ է, որի նմանը որևէ տեղ չկա, եւ հիմա Ռուսաստանից եկել են մեր փորձը ուսումնասիրում են այն մարդիկ, ում դռան առաջ շատերը պիտի գնային հերթ կանգնեին, որ մի անգամ երեսները տեսնեին, եւ մենք կարող ենք վստահաբար ասել, որ մենք մաս ենք եւ ղեկավարներից ենք համաշխարհային հոգեբուժության։ Շնորհակալություն եւ կերտենք հաջողությունները միասին։ Հիմա ես կխնդրեմ Հովհաննես Արտաշեսովիչին մի փոքր ամփոփ։ Հարցեր։ Լավ։ Կարծում եմ ընդմիջում կա։ Կա հարցեր։ Հարցը ցավի կառավարման վերաբերյալ է։ Ուրեմն երկու հարց ունեմ, առաջինը դուք առաջարկ արել եք, որ Հայաստանում հաշիշի կիրառությունը մարիխուանան օրինականացվի ցավի վերացման համար։ Կուզեի ես լսեմ նոր։ Այդ դեպքում 3 հարցը։ Օպիոդները որոնք են կոնկրետ, որ պետք է առաջնային օղակի բժիշկները դուրս գրեն։ Երրորդը, ուրեմն դուք օգտագործեցիք օպիոիդաֆոբիա տերմինը, դա ես հասկանում եմ, որ օպիոիդները այնքան էլ վատ բան չեն, բայց մեր հասարակության մեջ անհարկի վախ կա դրա հանդեպ։ Հետո ձեր համագործակցության ցուցակում կար բաց հասարակության հիմնադրամ կազմակերպությունը, ու ինձ մոտ կասկած է առաջանում, որ դուք ոչ թե անբուժելի հիվանդների ցավի վերացման հոգսով տառապում, այլ Սորոսի փողերով երկիր եք կործանում։ Կարաք հակառակը համոզեք։ Շնորհակալություն հարցերի համար, Տիկին Մովսիսյան, պատասխանում եք մասնագիտորեն, մասնագիտական հարցերին շատ արագ։ Այո, ուրեմն որպեսզի պարզ լինի հաշիշի վերաբերյալ կամ կանաբիսի վերաբերյալ, մենք մեր օրգանիզմում ինչպես օպիոիդային ընկալիչներ ունենք, այնպես էլ ունենք կանաբինոիդային ընկալիչներ, որոնց հետ փոխազդելով ցավը մեղմում է։ Եվ մեղմումը հիմնականում, եթե չեմ սխալվում, ավելի շատ հետազոտությունները այդքան չեն, բայց մեղմվում է նեյրոպաթիկ ցավը։ Բացի դրանից իհարկե դեպրեսիվ այդ վիճակները, որը զուգակցում են ցավի, քրոնիկ ցավի ուրեմն համախտանիշը, դրանք են կարգավորվում, այդ առաջինը։ Երկրորդը որոնք են օպիոիդները, ուրեմն մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք գրանցված օրինական օպիոիդներ, որոնք են տրամադոլնը, մենք ունենք մորֆինը կամ օրամորֆը, ինյեկցիոն եւ ոչ ինյեկցիոն բերանացի ընդունվող, մենք հիմա ունենք ֆենտավերան գրանցված, մենք ունենք
մեթադոնը, որը որ հնարավորություն էր տալիս ուրեմն թմրամոլությունը կարգավորելու եւ մենք նրանցից փոխ ենք առել եւ օգտագործում ենք որպես ցավազրկում եւ ինչքան գիտեմ գրանցված է օքսիկոդոնը, բայց մենք դրան դեռ չենք հասել։ Օպիոֆոբիան տերմին է, որը ընդունված է ամբողջ աշխարհում, ավելի շատ դրա իմաստը կայանում է նրանում, որ մարդիկ չիմանալով կամ ինչ-որ առասպելներ կամ թյուր տեղեկություն իմանալով մոռանում են, որ օպիոիդ, չնայած օպիոիդները, բոլոր օպիոիդները ափիոն են պարունակում եւ կամ դրանց սինթետիկ ածանցյալները, բայց մենք խոսում ենք բժշկական նպատակներով նշանակվող դեղերի մասին, ոչ թե ինչ-որ ուրիշ բաների մասին, որոնք ունեն իրենց գիտական հիմնավորումը, ունեն կլինիկական հիմնավորումը եւ ունեն ուրեմն նշանակման ձևերը, մասնագիտական։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Չէ, դրա մասին խոսակցություն չի եղել, ես չեմ դիմել, բայց դրա մասին խոսակցություններ կլինեն, ես վստահ եմ, որովհետև մարիխուանան չէ, կանաբինոիդներն են, դուք մի քիչ խեղաթյուրում եք տերմինը, կանաբինոիդների մասին է խոսքը, որի յուղն են օգտագործում այդ նպատակով։ Հարցը սա էր, դուք առաջարկել եք տենց բան, չեք առաջարկել, վերջ։ Կան ուրիշ հարցեր։ Չկան հարցեր, որևէ զեկուցողին, ոչ միայն Տիկին Մովսիսյանին։ Շնորհակալություն։ Հիմա խնդրենք Հովհաննես Արտաշեսովիչը մի քիչ ամփոփի, ես էլ վերջում երկու բան կասեմ, եթե ժամանակ մնաց, եթե չէ, փորձենք մաքսիմալ արագ, շնորհակալություն բոլոր մասնակիցներին, կարծում եմ այսօրվա այն կազմակերպությունները, որոնք ներկայացրեցին իրենց աշխատանքը, նախ շատ ուսուցողական կլինի մնացած կազմակերպություններին, որոնք կարծում եմ հետագայում մեզ կազմակերպիչները այս միջոցառման հնարավորություն կտան նույնպես մասնակցելու ներկայացնելու, ուսուցողական կլինի նաև մեզ հայկական բժշկական ասոցիացիայի համար եւ շատ հետաքրքիր մի նախաձեռնության մասին մենք լսեցինք, չգիտեմ ինչքանով ֆիքսեցիք թե չէ, համահայկական լյարդաբանական ասոցիացիայի կարծում եմ այդ միտքը պետք է զարգացնել պարտադիր եւ մեր գործընկերները արտերկրից, ովքեր այսօր ներկա են մեր միջոցառմանը, կարծում եմ կաջակցեն եւ հնարավորություն կստեղծվի ոչ միայն լյարդաբանների, այլ նաեւ գեմատոլոգների, գաստրոենտերոլոգների, ինչու՞ չէ նաեւ հայկական բժշկական ասոցիացիայի հայկական բառը կարող է համաբառով ավելանա եւ լինի ավելի մեծ, ավելի հզոր կազմակերպություն։ Շնորհակալություն մասնակցության համար մեկ անգամ եւս։ Մենք հասցրեցինք ժամանակին ավարտել, շնորհակալություն բոլոր զեկուցողներին եւ իրենց կատարած աշխատանքի համար եւ ճիշտ զեկույցների համար, շնորհակալություն բոլոր մասնակիցներին, ում հետաքրքիր էին այն, ինչ կատարվում է մասնագիտական ասոցիացիաների ոլորտում, համարում ենք մեր նիստը փակված, ցտեսն ձեզ։
Բարև ձեզ։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրինության անունից եւ իմ գործընկերների անունից ողջունում եմ բոլոր գոլեգաներիս, մեր բոլոր հյուրերին, իմ 6-րդ իմկայի շրջանակներում ուռուցքաբանության սատելիտի միջոցառման հետ կապված։ Այսօր մի փոքր հետ ենք ընկել ծրագրից ուշ ենք սկսել տրադիցիոն, բայց կաշխատենք ամեն ինչ անելի ժամանակին, եթե լեկտորները ժամանակի մեջ կտեղավորվեն, ապա մի քանի հարցի հնարավորություն կտանք, եթե ոչ, ապա կշփվենք ընդմիջմանը մեր բոլոր հարցերով։ Ուզում եմ ասել, հատկապես խոսքս ուղղում եմ հյուրերին, որ ուռուցքաբանության ազգային կենտրոնը կարծում եմ այսօր պատասխանատու է ուռուցքաբանության ոլորտի երկրում եւ վարում է ակադեմիական բժշկության քաղաքականություն, ինչ եմ ուզում առաջարկել բոլոր մեր հյուրերին, ովքեր որ ցանկություն կունենան ուռուցքաբանության ազգային կենտրոն այցելել եւ վկա լինել բարեփոխումներին, մենք կարող ենք կազմակերպել համայց կենտրոնում 2 օր, շաբաթ օրը առավոտյան 10-ին եւ երկուշաբթի օրը առավոտյան 10-ին մեր գրանցման աղջիկների մոտ ընդմիջման ժամանակ կարող եք մոտենալ եւ նշել ձեր ցանկացած ժամը, այսինքն գրեք շաբաթ 10-ին կամ երկուշաբթի 10-ին, որ իմանանք քանի հոգի է գալու ու կկազմակերպենք համայց կենտրոնում։ Բնականաբար ուռուցքաբանության ազգային կենտրոնը փորձում է միավորել բոլոր ուռուցքաբաններին Հայաստանում, բայց շատ կարևոր եմ համարում համագործակցությունը մեր հայրենակիցների հետ այլ երկրներից եւ այդ համայցը շատ լավ առիթ կլինի կապեր հաստատելու, հետագայում համագործակցելու եզրեր փնտրելու համար։ Այսքանն է ուզում ասել, շնորհակալություն, եկեք անցնենք առաջի ելույթին։ Առաջին ելույթով հանդես կգա Ծառուկյան Կարենը, մեր ուռուցքաբանության ազգային կենտրոնի օնկոուրոլոգիայի բաժանմունքի վարիչը։ Փորձեմ հակիրճ ներկայացնել օնկոուրոլոգիայի նոզոլոգիաներից ամենից հաճախ հանդիպող միզապարկի, շագանակագեղձի, վերիկամի քաղցկեղի վերջին 10 տարվա վիրահատական բուժումների էվոլյուցիոն փոփոխությունները, իհարկե այդ ամբողջը համադրելով մեր ուռուցքաբանության ազգային կենտրոնի ուրոլոգիայի բաժանմունքի գործունեության հետ։ Այդ խմբում երրորդը ըստ հորիզոնականի հանդիպման հաճախականությամբ երիկամի քաղցկեղն է։ Ընդհանուր առմամբ, եթե վերցնենք, երիկամի քաղցկեղի արմատական բուժման հիմնակարը դա վիրահատական եղանակն է եւ կարելի է խմբավորել երկու մասի, դրանք օրգանապահպան վիրահատություններն են, մասնավորապես երիկամի մասնահատումները եւ գոյացությունների էնուկլեացիաները, գոյացությունների հեռացումը եւ արմատական նեֆրակտոմիաները, այսինքն երիկամի հեռացում հարթ երիկամային ճարպաբջջանքի հետ միասին։ Ինչ ունեինք 10 տարի առաջ Եվրոպական ուրոլոգների ասոցիացիայի ուղեցույցներով երիկամի մասնահատում խորհուրդ էր տրվում մինչև 3 սանտիմետր տրամաչափի ուռուցքների դեպքում, եթե ուռուցքը տեղակայված էր վերին կամ ստորին բևեռում եւ եթե չկար ներաջ բաժակավազանային համակարգ։ Պատճառը թերևս երկուսն էին, առաջինը տեխնիկական դժվարությունները եւ երկրորդ վիճակագրության բացակայությունը։ Ներկայումս ունենք այս պատկերը, որ T1 փուլի դեպքում, այսինքն մինչև 7 սանտիմետր ուռուցքների դեպքում, եթե հնարավոր է ամբողջապես հեռացնել ուռուցքային գոյացությունը, ապա օնկոլոգիական տեսանկյունից արդյունքները համադրելի են նեֆրեկտոմիայի ցուցանիշների հետ։ Իհարկե, այս դեպքում կա 3 շատ կարևոր դրույթ, որ առաջինը պետք է տեխնիկապես հնարավոր լինի ամբողջապես հեռացնել ուռուցքային գոյացությունը, պահպանելով աբլաստիկայի կանոնները։ Երկրորդ կետը հեռացումից հետո պետք է ունենանք վստահ լինենք, որ ունենք ֆունկցիոնալ առումով գործող երիկամ, եւ երրորդ հանգամանքը, երկրորդը որ պետք է ունենանք ֆունկցիոնալ առումով գործող երիկամ եւ պետք է կարողանանք ճշգրիտ գնահատանք անցկացնել հնարավոր սպասվող բարդությունների առումով եւ փորձել կանխել այդ բարդությունները։ T2 փուլի, այսինքն 7 սանտիմետրից մեծ ուռուցքների դեպքում
Նույնպես, եթե իհարկե դրանք եզակի դեպքեր են, հնարավոր է ամբողջապես այս դրույթները պահպանելով կատարել գոյացության հեռացում, օնկոլոգիական տեսանկյունից արդյունքները նույնպես կարող են համադրելի լինել նեֆրեկտոմիայի հետ, սակայն այս դեպքում կտրուկ մեծանում է հետվիրահատական բարդությունների շրջանակը, այդ իսկ պատճառով T2 փուլում հիմնականում այն կիրառելի չի եւ բարդությունների շրջանակը եւ հաճախականությունը։ Այնուամենայնիվ, եթե ունենք եզակի միակ գերիկամ կամ քրոնիկ գերիկամային անբավարարություն, ապա պետք է հաշվի նստել նաեւ այս գաղափարի հետ եւ կիրառել նաեւ T2 փուլի դեպքում։ Մյուս տեղային դեպքերում, ինչպես նաեւ տեղային տարածում քաղցկեղի դեպքում, արդեն կիրառելի եղանակը ըստ մեր ուղեցույցային տվյալների դա արմատական նեֆրեկտոմիան է։ Եթե համադրենք մեր կենտրոնի տվյալների հետ, ապա այդ լյումբոտոմիկ կտրվածքները, միջին գծով լապարատոմիաները մեր մոտ արդեն մնացել են անցյալում եւ իրենց տեղը զիջել են լապարասկոպիկ վիրահատություններին։ Մեր կողմից նեֆրեկտոմիաները բացառապես արդեն կատարվում են լապարասկոպիկ եղանակով, այդ առավելություններին չեմ ուզում անդրադառնամ, ուղղակի համատերի չեն արդյունքները։ Ցավոք սրտի մեր հանրապետությունում եւ մասնահատման առումով եւս մեկ պահ ավելացնեմ, որ ցավոք երիկամի քաղցկեղի դեպքում մենք չունենք նեոադյուվանտ բուժման հնարավորություն, ինչի արդյունքում օրինակ ոչ մասնահատելի դեպքը կարող է դառնալ մասնահատելի եւ մասնահատման դեպքերը այդքանով սահմանափակվում են։ Ցավոք դեռևս ունենում ենք դեպքեր մեր հանրապետությունում, երբ ուռուցքային process-ը զբաղեցնում է ամբողջ որովայնը կամ որովայնի կեսը կամ արկա է ուռուցքային թրոմբ մինչև ստորին սիներակ, միայն այս դեպքերում մենք կիրառում ենք արմատական նեֆրեկտոմիա բաց եղանակով։ Ունենում ենք նաև նմանատիպ դեպքեր, երբ արկա է երկկողմանի ախտահարում, օրինակ տվյալ դեպքում մեկ կողմից կատարել ենք արմատական նեֆրոուրետերեկտոմիա լապարասկոպիկ եղանակով եւ շաբաթներ անց արդեն միակ երիկամի մասնահատում, ունենում ենք նաև դեպքեր, երբ որ ցուցումները թույլ են տալիս եւ կատարվում է երկկողմանի մասնահատում։ Ինչ կարող ենք ասել շագանակագեղձի առումով։ Շագանակագեղձի քաղցկեղի հանդիպման առաջին անգամ հաստատված դեպքերի հաճախականությամբ, եթե նայում ենք, ի տարբերություն մի շարք պետությունների, մեր մոտ այն դեռևս զիջում է միզապարկի քաղցկեղին։ Կարծում եմ, սա ոչ թե իրական պատկերն է, այլ մենք դեռևս խնդիրներ ունենք վաղ ախտորոշման հետ։ 10 տարի առաջ, եթե նայենք ուղեցույցային տվյալները, արդեն արմատական պրոստատեկտոմիա, այսինքն արմատական բուժում շագանակագեղձի դեպքում խորհուրդ էր տրվում T1, T2, N0M0 փուլերի դեպքում, եթե ունենք գլիսոն սկորը 7-ից ցածր, պրոստատ սպეციფիկ անտիգենը 15 նանոգրամ միլիլիտրից ցածր ցուցանիշներ, սրանք այն խիստ չափանիշներն էին, որոնց դեպքում միայն կարելի էր գնալ արմատական վիրահատության։ Վիրահատությունը սկսվում էր կոնքային լիմֆոդիսեկցիայով, շտապ-հյուսվածաբանական հետազոտությամբ, եթե հայտնաբերվում էին մետաստատիկ ավշահանգույցներ, ապա վիրահատությունը այդքանով սահմանափակվում էր եւ ձեռնպահ էին մնում պրոստատեկտոմիայից։ Ներկայումս, եթե նայենք ուղեցույցային տվյալներին, ապա խոսքը թերևս շագանակագեղձի, թեթև եւ միջին արտահայտվածության քաղցկեղի ռիսկի խմբերի մասին է եղել։ Ներկայումս մոտեցումները խիստ փոխվել են եւ համապատասխան չափանիշների դեպքում կարելի է կատարել մինչև T3, N1 եւ MX փուլերի դեպքում արմատական պրոստատեկտոմիաներ բավականին բարձր արդյունավետությամբ։ Մոտեցումները այնքան այս դեպքում մենք ունենք նեոադյուվանտ բուժման հնարավորություն, մասնավորապես հակաանդրոգենային բուժում, սակայն եթե իմի ենք բերում ամբողջ տվյալները, ապա այդ հակաանդրոգենային բուժման շնորհիվ մենք ապրելիության ցուցանիշները սպეციფիկ փոփոխություն չենք արձանագրում, այլ այդ բուժման շնորհիվ ունենում ենք որոշակի ռեգրեսիա, վիրահատական սահմանների ընդլայնում եւ էականորեն կարող են նվազել հետվիրահատական բարդությունների շրջանակը։ Պրոստատեկտոմիայի ցուցումները այնքան են ընդլայնվել, որ մեր եվրոպական ուրոլոգների ասոցիացիայի ուղեցույցներում արդեն առանձին էջ է հատկացվել օլիգոմետաստատիկ քաղցկեղին, այսինքն նույնիսկ մետաստատիկ փուլում կարելի է կատարել պրոստատեկտոմիա, խոսքը իհարկե օլիգոմետաստատիկի մասին է, որը միջանկյալ դեր է զբաղեցնում տեղային տարածում քաղցկեղի եւ պոլիմետաստատիկ հիվանդության միջև։ Ներկայիս վիզուալիզացիա եղանակները հնարավորություն են տալիս ավելի հստակ դնել այդ ախտորոշումը եւ չափանիշները ներկայացված են մինչև 5 արտակոնքային ոսկրային մետաստազի դեպքում, եթե այլ օրգան համակարգերում չկան եւ այդ ամբողջը հաստատված է PSMA-ով, PET-կատեով, արդեն կարելի է ընտրել բուժման այս եղանակը։ Այս վիզուալիզացիայի մեթոդներից, որ խոսեցի, ուղղակի կուզեմ շեշտեմ նաև, որ մեր հանրապետությունում
շագանակագեղձի քաղցկեղի բուժման մենեջմենտում մեծ թերացում ունենք, ինչ առումով, որ շատ կլինի կաներում, նույնիսկ եզակի մետաստատիկ օջախի կասկածի դեպքում արագ սկսում են հորմոնալ բուժումը, ունենում ենք ուռուցքային պրոցեսի ռեգրեսիա, սակայն հետագայում արդեն ճշգրիտ փուլավորումը դառնում է անհնար եւ բուժման մենեջմենտը բնականաբար լինում է ոչ adekvat։ Այ օլիգոմետաստատիկ քաղցկեղը որպես առանձին ճյուղ երկու նախադասությունով նշեմ, որ ամեն դեպքում այստեղ կիրառվում է մուլտիմոդալ բուժում, ուղղված առաջնային օջախին, միկրոմետ եզակի սոլիտար օջախներին եւ նաեւ բուժման հիմնակարգը համակարգային բուժումն է։ Այդ դեպքում պրոստատեկտոմիայի նպատակները դա առաջնային օջախից մետաստազավորման կանխումն է, ցիտոռեդուկցիան է, եթե ունենք զուգահեռ մետաստատիկ օջախների էրադիկացիա, կարող ենք ունենալ առողջացման հավանականություն եւ հետագայում նախապես կատարված պրոստատեկտոմիան կանխում է տեղային պրոգրեսավորման հետ կապված բարդությունները, մասնավորապես դիզուրիկ երևույթներ, միզակապություններ, հիդրոնեֆրոզներ եւ արյունահոսություններ։ Ճիշտ է, առանձին էջ արդեն հատկացված եւ հիմնավորված է, բայց խիստ պետք է ընտրություն կատարել նման խմբին պրոստատեկտոմիա գնալիս, որովհետեւ հիմնականում այս դեպքում ունենում ենք տեղային տարածում քաղցկեղ եւ բուժման բարդությունների շրջանակ ուսումնասիրելիս պետք է ի նկատի դա ունենալ հետագայում կյանքի որակը չվատացնելու առումով եւ նախապես պետք է վստահ լինել, որ հիվանդը ի վիճակի է լինելու համակարգային բուժման, որովհետեւ այս խմբի հիվանդների բուժման հիմնակարը դա վիրահատությունը եւ ռադիոթերապիան չեն, այլ համակարգային քիմիոճառագայթային բուժումն է։ Մեր կենտրոնում արմատական պրոստատեկտոմիաները տեղային փուլի դեպքում կատարվում են սերմնաբշտերի հետ միասին եւ հիմնականում կոնքային լիմֆոդիսեկցիայում, այս դեպքում եւս կարծես թե արդեն բաց եղանակով վիրահատությունները մնացել են անցյալում եւ հիմնականում կիրառվում է լապարասկոպիկ եղանակը, ցավոք դեռևս ունենում ենք տեղային տարածուն քաղցկեղի դեպքեր, որոնց դեպքում դեռևս բաց եղանակով արմատական պրոստատեկտոմիան կիրառելի է։ Այս վիրահատությունը եւս մեր բաժանմունքի հաճախ կատարվող վիրահատությունների շարքին է դասվում։ Միզապարկի քաղցկեղը, եթե նայենք տասնամյակներով արդեն դեռևս ակտուալ է բաժանումը մակերեսային քաղցկեղի, այսինքն մինչև T1N0M0 եւ մկան ինվազիվ քաղցկեղի։ Մակերեսային քաղցկեղի դեպքում, ինչպես գիտենք, հիմնական բուժման եղանակները դա էնդոսկոպիկ բուժումն է, հետագա ներմիզապարկային իմունոկամ քիմիոթերապիայով։ Ահագին հստակեցվել են այդ ներմիզապարկային բուժման սխեմաները, հետազոտությունների անցկացման տեմպը, այդ պրոգրեսավորման եւ ռեցիդիվման սանդղակները եւ հիվանդների մեծամասնությունը այս եղանակով հասնում է լրիվ արդյունավետ բուժման, առողջացման, չնայած դեռևս հանդիպում են համառ ռեցիդիվող եւ պոլիմիգրացիայով դեպքեր։ Անհանգստացնողը այս դեպքում միզապարկի մկան ինվազիվ քաղցկեղն է, որի բուժման հիմնակարը շարունակում է մնալ միզապարկի արմատական հեռացումը, ցիստեկտոմիան, իսկ տղամարդկանց մոտ ցիստոպրոստատեկտոմիան։ Այս դեպքում ունենք նեոադյուվանտ բուժման հնարավորություն, բայց այդ նեոադյուվանտ բուժման շնորհիվ մենք ոչ թե օրգան հեռացնող բուժումից անցնում ենք օրգանապահպան բուժման, այլ ուղղակի մեծացնում ենք ընդհանուր սպეციფიկ ապրելիության ցուցանիշները։ Իհարկե ինտենսիվ աշխատանքներ են տարվում մկան ինվազիվ քաղցկեղի դեպքում տրիմոդալ բուժման շնորհիվ օրգանապահպան եղանակը կիրառելիս, սակայն այդ հիվանդների խումբը, ում կարելի է կիրառել այս եղանակը, եթե նույնիսկ ուղեցուցային հաստատվի, ընդամենը կազմում է հիվանդների մինչև 5%-ը եւ դեռևս հիմնակարը բուժման համարվում է միզապարկի արմատական հեռացումը։ Մեր կենտրոնում ինչ փոփոխություններ ունենք վերջին տասնամյակում, միզապարկի հեռացման պարագայում սկսած ախտորոշիչ շրջանակից մինչև հետվիրահատական վարում, սոմատիկ հիվանդությունների կոռեկցիա, այդ ամբողջը այնքան է համակարգվել, որ խիստ ընդլայնվել է միզապարկի հեռացման պարագայում ռեկոնստրուկտիվ վիրահատությունների, այսինքն աղիքային միզապարկի ձևավորման շրջանակը եւ կարող եմ ասել, որ վերջին 2 տարում երևի թե ամեն շաբաթ մենք ունենում ենք միզապարկի հեռացում, աղիքային միզապարկի ձևավորումով, որից հետո արդեն հիվանդը կյանքը շարունակում է առանց կաթետրների։ Եվ այդ մենեջմենթի շնորհիվ արդեն վերջի տարիներին
անհամեմատ ավելի բարձր են միզապարկի հեռացումից հետո աղիքային միզապարկի ձևավորման դեպքերը, քան կաթետրներով անցկացվող դեպքերը։ Այսքանը ընդհանուր առմամբ եւ ուղղակի հուսանք, որ մոտ ապագայում տարեստարի արդեն կունենանք վաղ ախտորոշումների թվականակի մեծացում եւ օրգան հեռացնող վիրահատությունները աստիճանաբար իրենց դիրքերը կզիջեն օրգան պահպան դեպքերի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր ունենք։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը ներկայացնելուց առաջ կուզեմ ողջունել Սյուզան Ջեյրանին եւ շնորհակալություն հայտնել իրեն իր ամուսնուն Դեյվիդին Հայաստան գալու կապակցությամբ, իրենք մեր լավ ընկերներն են եւ երբևէ չեն զլանում օգնել Հայաստանին, այս ժամանակին աշխատել են FDA-ում եւ ներկայումս մեծ փորձ ունեն կլինիկական հետազոտությունների կազմակերպման մեջ եւ Սյուզանը կկիսվի իրենց փորձով եւ համեցեք։ Thank you very much, Dr. Avetisian, for the opportunity to speak today. And I just want to say that I don't speak very much Armenian, so I am going to speak in English. My apologies for that. We have been so impressed with this conference, the amount of talent in this room, the amount of expertise is very impressive. And I'm very happy to share with you share with you my excitement for clinical trials, oncology clinical trials. I have been doing this for 30 years. I began my career as a fellow at the National Cancer Institute in the United States, and as I was finishing up my fellowship, one of my mentors, Dr. Albert Kapikian from the NIH, advised me to think about a career in clinical trials, specifically at the FDA. For those of you who don't know Dr. Kapikian, he is this physician scientist who discovered norovirus in the 1960s, and then he went on to develop the rotavirus vaccine. Brilliant, brilliant man, and very kind. And I took his advice, and it was the best decision, one of the best decisions I made, in addition to marrying my husband, David. When I arrived at FDA, I was in the Center for Biologics, and so we were working with monoclonal antibodies, gene therapies, cell therapies, and this was in the mid-1990s, so it was very early days. And I had the opportunity to work on the approval, the US approval of Herceptin, trastuzumab, as well as Rituxan, and served as a team leader. So we covered, our team of 5 oncologists covered 500 INDs and research programs, and seeing that the power of clinical trials, the opportunity that it gave the oncologist to provide better therapies for their patients was very compelling to me. So I want to share with you some thoughts today. I will take you on a little bit of a history tour, and then we will talk about some of the advances in clinical trials in the last few years. So I picked 3 tumor types: colorectal cancer, breast cancer, and lung cancer, which I think are all quite relevant to the patients here in Armenia. And I went back and picked up my Manual of Oncology Therapeutics from 1993, and I compared it to the NCCN guidelines, the US guidelines for treating these same cancer patients today. And I'm just going to walk through quickly what 30 years of cancer research has achieved. And I have to tell you, it was very eye-opening to me because I had lost sight of how far the clinical research has brought cancer care. So if we go back to 1993, colorectal cancer was really thought of as one disease. And there were very limited chemotherapy options, response rates were extremely low, survival was measured in weeks to months, and the prognosis was incredibly dismal for metastatic or advanced colorectal cancer. The chemotherapies available at the time was 5-FU, bolus, IV, or continuous infusion. The big advance was the addition of leucovorin as a modulator to improve the efficacy and safety.
And other than that, there were nitrosoureas that were not that effective in mitomycin C. So back in 1993, all we really had was 5-FU and leucovorin. Go forward 30 years to 2023, and now we know that colon cancer is not just one disease, it's multiple diseases that are molecularly defined. The treatment available now includes additional novel chemotherapies, targeted agents, and immunotherapies. The response rates in many subgroups can be extremely high with durable complete responses, and survival can now be measured in years. So in addition to 5-FU, we now have irinotecan and oxaliplatin. And as far as targeted treatments, we have the VEGF targeted pathway molecules, bevacizumab and regorafenib. We have the EGFR targeted agents that are used in patients who are KRAS wild type, cetuximab and panitumumab. In more recent data, in HER2 positive patients that have BRAF and RAS wild type, the HER2 targeted agents, trastuzumab, pertuzumab, lupatinib can be effective. We have the antibody drug conjugates, where you have an antibody linked to a warhead cytotoxic agent, and the antibody directs the cytotoxic agent to the tumor, and it produces better efficacy and less toxicity than if you just gave the cytotoxic agent alone. And then we have even further personalized precision medicine. BRAF V600E mutation patients can be treated with encorafenib. NTRK fusion, gene fusion patients can be treated with larotrectinib and entrectinib. And then we have RET gene fusion patients who are treated with selpercatinib. I recognize that a lot of these therapies may not be available here in Armenia at this time, and we're going to talk about that in a minute. And finally, with the advent of immuno-oncology agents, pembrolizumab, nivolumab, PD-1 inhibitors have been extremely effective in patients with deficient mismatch repair and MSI, microsatellite instability, high tumor types. So the world has changed in 30 years for colorectal cancer patients. Let's look at breast cancer. It's even more dramatic. In 1993, breast cancer was essentially thought of as two diseases, hormone receptor positive and hormone receptor negative. We had tamoxifen for hormone receptor positive patients. There was Megase, removal of the ovaries. Really, these were not that effective. Chemotherapy was limited to cytotoxic agents, so there was adriamycin, Cytoxan, methotrexate, 5-FU were the primary agents. And really, patients had limited treatment options, responses in metastatic disease were low, and survival rates would be measured in weeks to months. If you were lucky, you lived longer, but in general, it was a poor prognosis to be diagnosed with metastatic breast cancer. Fast forward now to 2023. We now recognize breast cancer as multiple diseases that are molecularly defined, just as colorectal cancer is. We have treatment with novel chemotherapies, targeted agents, and immunotherapy. The response rates can be very high with durable CRs, and again, survival can now be measured in years for patients with metastatic breast cancer. In addition to tamoxifen for endocrine therapies, we now have aromatase inhibitors, as well as the addition of drugs like fulvestrant and CDK4/6 inhibitors. Cytotoxic chemotherapy, we have improvements in the chemotherapy compared to 30 years ago. Instead of just paclitaxel, we have nab-paclitaxel, which improves the benefit-risk profile. We have liposomal doxorubicin instead of just doxorubicin. 5-FU is now available as oral capecitabine, and basically patients have many more options. And finally, probably one of the biggest advances was the HER2 targeted agents. And this was an area that I had the privilege to dive in deeply. It started with trastuzumab, and now there's a whole series of molecules
targeting HER2, and for disease that was a death sentence, HER2 tumors were more aggressive. These patients can now live many years. I had the privilege of meeting one of the very first patients treated with trastuzumab on their phase 1 trial, and she was alive 15 years later. So it was very, very impressive outcomes. And now we know that there are multiple other molecular targets that are actionable targets, not just that they're expressed on the tumors, but they're druggable targets. We can create the therapies to reach those. And I've listed them here. I'm not going to go through all of them. And even the immuno-oncology drugs are starting to show evidence of activity, for example, in patients with high tumor mutational burden. And finally, for lung cancer, this one struck me the most. One of my professors when I was training was Dr. Dan Eide, who was a world expert in non-small cell lung cancer, and he wrote the chapter in 1993. And it was incredibly depressing. Basically, there were 3 types of lung cancer at the time: adeno, squamous, and large cell. They were basically treated as one disease with limited options, low response rates, and survival literally measured in days to weeks. It was just palliative treatment. There was no truly effective treatment for non-small cell lung cancer. 30 years later now, we have a whole panoply, we have a whole spectrum of drugs, all of this due to clinical research. I was at the FDA when they first approved Iressa for EGFR, which is an EGFR inhibitor, small molecule. I'm sure you're familiar with it. And we had what's called an FDA advisory committee meeting where the company comes before the FDA in a public forum and the drug is presented. The original trial, the response rate was only 10%. It was a single-arm objective response rate trial. The confirmatory trials, there were 2 randomized controlled trials where it was added to chemotherapy, were both negative. But what swayed the committee was that there were patients who had come to the committee hearing to express support for getting the drug approved. And these patients were young women, Asian. It was a very unusual group of patients to have lung cancer. Usually we think of and they were non-smokers. Usually we think of non-small cell lung cancer being in smokers, men, older. So something that was going on we didn't understand at the time. It wasn't until later that we understood that it was the mutations of the EGFR that were the basis for the responses in these young women. Since then, of course, we've identified a whole host of tumor markers in lung cancer patients, including ALK, ROS1, BRAF, V600E again, and a number of the others that I've listed here. So at this point in the United States, when a patient with lung cancer is diagnosed, they have a full gene sequencing profile that is completed, and their therapy is selected based on what that gene profile shows for their tumor. And of course, immunotherapies have also proven to be effective in non-small cell lung cancer and various combinations of the above. So these 3 tumor types, I think, represent really well the power of clinical research. In my heart, I wish that Armenia had been part of this clinical research, but going forward the next 30 years, my hope is that Armenia will be part of the clinical research going forward. I know there's the talent here. I know there's the expertise. And we're going to talk today about some of the advances in clinical trials that make the clinical research safer and more efficient and honestly easier to participate. Now, approval in the United States or European Union does not mean access. At the ASCO meeting this year in Chicago, one of the comments that was made over and over again is the vast majority of cancer patients in the world are in low and middle income countries. And those patients don't have access to these drugs. And I know those are challenges here in Armenia. So WHO has a list of what they call essential cancer medicines. I just listed the ones that they have for the 3 cancers we were talking about: colon, breast, and lung.
And as you can see, there's a lot missing from this list. It would be good to change that in Armenia if we can. So what did the clinical research achieve in 30 years? Number one, we have a deeper understanding of the pathophysiology of the various tumors, not just the three I discussed, but many others. We learned that cancer is not one disease, but hundreds of diseases, and that these molecular targets are druggable, and we can take action when we know that a patient's tumor expresses the target. We've improved the therapeutic index of the therapies so that it's no longer about giving the most cytotoxic therapy we can. We can give therapies that have a relatively manageable safety profile that can be given to the patient for many years even. There's been an increase in the approved therapies in the ICH regions, but again, we need to do better in other regions. As I said, approval does not equal access. I think Armenia would be a great case to show that access can be achieved. And I know there's many obstacles, but I think there are ways to address that. So clinical trials, I'm sure you're familiar from the journal articles you've read and everything that there's a standard sort of design for phase 1 trials, first in human, dose escalation trials, safety trials, as well as phase 2 and phase 3. So I'm not going to go through that. But what we are going to talk about is what's old and what's new now. So the old paradigm was more is better. We need to give more of the cytotoxic chemotherapy to kill more of the cancer. We give as much as we can, as much as the patient can tolerate. And this is still true for certain situations, so I don't want to say it's never true, but the phase 1 trials were designed with that perspective in mind. They were designed based on the first 4 weeks of treatment as the period of time in which the maximum tolerated dose was identified. Typically, this was with a modified Fibonacci dose escalation scheme. I'm sure you're familiar with that, using a standard 3+3 cohort design or an accelerated titration design. The primary endpoint was maximum tolerated dose, PK, and safety, pharmacokinetics and safety. And the total size of these trials would range probably from 20 to 40, maybe 50 patients at the most. The new paradigm is just right is better. The new personalized medicines targeted therapies have many different mechanisms of action. So the old style of phase 1 trial is no longer as appropriate for these new medicines because they're given for longer periods of time. They have a different mechanism of action. And that requires a slight change in the way we're approaching phase 1 trials. In addition, the escalation steps are different. No longer do we only use the modified Fibonacci way to calculate dose escalation. For antibodies and some other biologics, we may use half-log increments initially. For cellular therapies, often the dosing is quite empiric. And for immunologic enhancers, we may have to start with a MABEL approach with really micro doses in the beginning as we're revving up the immune system. We don't want to create more toxicity. You may be familiar with a molecule made by a company called Supergen, and it was a immune stimulant many years ago. And they did a phase 1 trial in the United Kingdom. They lined up 9 patients in the infusion unit, started infusing them all at the same time, and each patient had tremendous cytokine release, and most of them ended up in the ICU by the end of the day. This was a very big story in the drug development world, and out of that came the concept of MABEL dosing. So understanding the mechanism of action of the product that you're studying is critical to know how to design the phase 1. The other advance is using Bayesian designs for the dose escalation part, and I will get into that in just a minute.
Now, MTD may still be the endpoint, but more often the key endpoint is the recommended phase 2 dose, or RP2D. We continue to look at pharmacokinetics, safety, and even now preliminary efficacy. So many of these phase 1 studies will have expansion cohorts to start to get a sense of what the efficacy is as well as the safety. There may be a substantial biomarker component. We're selecting tumors based on the molecular characteristics. We need biomarkers in order to do that. And so that needs to be incorporated even from the beginning, from phase 1. This adds additional procedures to the trial, but in the end may result in a more efficient drug development pathway for the drug that gets it to market faster. So some of these targeted agents have gotten to market in just a few years, 5 or 6 years, as opposed to 20 years. And finally, the trial size can be much larger. We might see trials of 30 patients up to more than 200 patients. The pembrolizumab phase 1 trial was over 1,000 patients, believe it or not. Now, in the United States, the FDA did not like that. They have since put out guidance that phase 1 trials should not get out of control like that, but it gives you a good flavor for how the world has changed. So let's talk a little bit about these Bayesian analyses, and I'm not a statistician, and I'm not going to get heavy into the statistics, but the concept here is that we use the Bayesian statistics to come up with a prior probability distribution of when we think we're going to see toxicity. So we identify what level of toxicity would be acceptable. We come up with a prior distribution. We treat the first patient at the starting dose, and then as we accumulate data, we then calculate a posterior probability distribution. So as we get more and more data, our predictions are, the probability of achieving the correct dose gets more and more accurate. Now, there are different types of Bayesian analyses, and I've divided them into 2 groups. One is model-based, and the other is model-assisted. So model-based is not very popular, to be honest, because you need your statistician right there next to you doing the calculations as you go. And a lot of oncologists don't like that. They don't understand the statistics, and it's very uncomfortable not knowing what the next step is and having to wait for the statistician to tell you what to do. These types of analyses include continuous reassessment model, escalation with overdose control. So that's basically a continuous reassessment model in which you add a little bit of control on how much you can increase the dose so as not to end up with too much toxicity. One of the challenges with the CRM model is you can easily end up at a dose that's too high for the patients. And then there's another variation where we trade off efficacy with toxicity to try to come up with a more optimized dose. The model-assisted Bayesian analyses are much more popular, and the most popular, to be honest, is the Bayesian optimal interval, or the Boyne design. And this is very commonly used now. It's become extremely popular in the last 5 years. So this allows the same principle to be able to use the data that you're accumulating to refine the dose escalation. But it provides very clear, simple to understand rules for the oncologists so that they can know what to do as the patients are being assessed for safety. And then finally, and this has been a big push by the FDA, is the concept of dose optimization. And this gets back to getting away from the concept of MTD. And you know, often we don't reach the MTD with some of the biologic agents. We reach the maximum administered dose that we give, but we never reach the MTD. We might reach also the maximum financial dose that's feasible, the maximum feasible dose. You can only give so much protein at a time. So how do we optimize the dose? FDA has submitted guidance to investigators now to consider randomizing. Once you know what your MTD is, once you've defined your minimally effective dose and your
maximally tolerated dose. Pick 2 doses in that spectrum, in that range, that are sufficiently different from each other, randomize patients to the 2 doses, approximately 25 to 30 patients per group, and then based on those data, select the optimal dose that will be taken forward into pivotal trials. Oops, sorry, wrong direction. Okay, another very common advance in phase 1 trials is what we call the expansion cohort. So once we identify a dose, if we start to see activity, let's say in patients with prostate cancer, we may decide to expand one of the cohorts specifically dedicated to patients with prostate cancer to try to get an efficacy signal in that tumor type. Or it might be biomarker driven. We may decide that we want to select patients based on a cutoff point with a specific biomarker. Having an expansion cohort allows us to validate that cut point. And all of these allow for more accelerated drug development. Then we come to phase 2 trials, which I call the awkward middle. And often in oncology, we go from phase 1 right to phase 3. And somehow phase 2 ends up disappearing. And that's the hidden part. These expansion cohorts in phase 1 often serve as essentially phase 2 trials, so that might be part of it. Sometimes the phase 2 trial actually becomes the pivotal trial. So in a rare cancer where we have a targeted agent that may achieve very high rates of response, such as the NTRK fusion, gene fusion tumors, sometimes you can achieve a full approval in the United States just with a single-arm trial and durable responses. And then there's the other use of the phase 2 trial, which is more traditional, which is as a bridge to the pivotal study. And here you're often doing a randomized controlled trial versus standard of care, and this allows you to identify what is the difference between your experimental therapy and the standard of care. You need to know that difference to be able to calculate the effect size that allows you to design the phase 3 trial. And then a very exciting development in the phase 2 setting has been master protocols. And I want to just touch on 2 that I think are very, very interesting studies. One is called I-SPY 2 in breast cancer. And the I-SPY 2 program has been around for a number of years. It's a wonderful concept. So these are patients in the neoadjuvant setting. They're patients with stage 2 or stage 3 breast cancer who are going to receive standard of care neoadjuvant therapy, which includes chemotherapy. If they're HER2 positive, it will include also trastuzumab. And then we pick a drug, targeted agent or other drug to add to the neoadjuvant therapy. And the primary endpoint is pathologic CR rate. So we follow the patients with serial biopsies, serial MRIs, and at the time of resection, we can look at whether the patients achieve the pathologic CR rate. We know what the rate is in the control arm, and when patients come on study, they are randomized in an adaptive way either to one of these treatment groups or to control. And basically, I think of this as an in vivo efficacy assay. And what it has allowed to happen is instead of having to run an adjuvant trial, which will require thousands of patients and take 10 years to complete, we can screen the molecules using this neoadjuvant approach, and a number of molecules have come through the pipeline more quickly that way. Neratinib, TDM1, pertuzumab, and so the development path is more accelerated. You can get more molecules through the system. Another program in lung cancer is called the Lung MAP trial, and I've included the websites here. There's a lot of information. You can read about the trial designs. The Lung MAP study is fascinating. Basically, all patients have Foundation 1 gene sequencing done looking at 200 cancer
gene mutations, as well as immunohistochemistry for things like EGFR. And then they are assigned to a sub-study within the larger study. So this trial has now enrolled 2,000 patients. There are 700 sites throughout the United States. It's a collaborative effort across academia, industry, and patient advocacy groups. It's been incredibly successful, and again, this is a way to move products through the development pipeline more quickly. And I'm going to not spend a lot of time on phase 3 trials because I think someone else is going to talk about that later today. Randomized control trials remain the standard. There's no question about that. There are some operational advances. So there is now remote monitoring. So in a country like Armenia, if you were to participate in a phase 3 clinical trial now, it would be much easier than it would have been 10, 15 years ago. There are also alternative statistical designs. You can have co-primary endpoints, or you can have hierarchical analysis that allows you to preserve the alpha across endpoints. This makes it easier to design the trials and keeps the sample size manageable. There's the evolution of real-world evidence. Sometimes this is used especially in cases of a rare tumor type or in a situation where you cannot randomize the patients easily to a control arm. And you can use the real-world evidence to create what's called a synthetic control. And the synthetic control is matched to the characteristics of the patients that you're enrolling on your experimental agent and serves as the effective control. So when you do your statistical analysis, you're comparing your experimental therapy to the synthetic control arm. So that is also an advance. Registration strategies as well are also constantly changing in the United States and Europe. I think that they've become incredibly efficient compared to what they were. And I think Bagrat is going to speak to that more later. So, my conclusions are modern clinical trials now are to the point where we are doing a really good job of minimizing the toxicity, so we're improving the safety of these trials. The number of patients who receive subtherapeutic doses is also minimized with some of these adaptive designs like the Boyne design. And we're able to move patients into effective dose ranges and move the clinical trials forward more efficiently. Biomarker-driven strategies are also helping get drugs to the market faster and providing patients with truly personalized precision medicine. The ecosystem around clinical trials is really important to be able to give our patients the best cancer care that we can. And being able to have that option available I've learned, has been really important. With the new technologies, I'm sure it is also going to continue to get easier and easier to do clinical trials. So I'm excited for the future. I hope to see more of this in Armenia as well. I want to thank the audience for bearing with my long presentation. And I also want to thank the patients who participate in the clinical trials. They take a risk, they take a chance. They don't know what's going to happen when they join a clinical trial. And they're not only doing it for themselves, they're doing it for all cancer patients. And I want to thank the patient advocates who are always there making sure that the patient is center stage when thinking about clinical research so that it is conducted ethically and safely for them. And of course, to all the physicians who do such an amazing job, and nurses and the whole healthcare establishment. Thank you very much. Thank you, Ms. Jerian, for a very interesting presentation. And մեր հաջորդ զեկուցողն ենք հրավիրում. Thank you. Արի Մեգերդիչյան, դոցենտ վիրաբուժության եւ ուռուցքաբանության, ՄԳԻԼ համալսարան վիրաբույժ ուռուցքաբան, ՄԳԻԼ համալսարանական բժշկական կենտրոն գիտական տնօրեն, St. Mary գիտահետազոտական կենտրոն.
ներողամիտ կլակ իմ ներկայացումը սպիտի լանկլեն լեզով, բայց սիրով կընդունիմ հարցումները հայերենով վերջավորչան. Thank you very much for giving me this opportunity to present some of my research work. We've just heard an incredible presentation on the advances of research in the last 30 years for cancer patients. But what if I told you that before talking to you and after talking to you, your patient's also talking to a bunch of other people through social media? So the results of our work today look at web-based patient reviews in assessing potentially medical oncologist competency. And this is part of a larger initiative to look at social media information and misinformation in cancer patient decision-making. I don't have any conflict of interest to declare. However, I do want to acknowledge that most of the work behind the data today was done by my PhD student, Nina Morena, who's supported by the FRQS and the SHRC. The data presented here can be found in depth in the JMIR formative research published a couple of months ago. So web-based rating tools are increasing in popularity. Before I made my travel arrangements, I went online and I looked at what people had to say about Congress Hotel and Marriott and how they rated everything. And then I looked at Air France and Air Canada and XYZ. So it's part of the service industry. You go to a restaurant, you rate. You take a plane, you rate. You go to a bank, you rate, et cetera, et cetera. And the same concept has permeated into healthcare, where the patient becomes a consumer and is rating, the patient's rating their physician, their healthcare team, the institution that they're getting treated at, as well as their overall experience with medical care. So again, the patient's talking to you, but the patient is also talking to a bunch of other patients that you may have treated in the recent past. And these kinds of web-based tools can provide information on the overall patient experience. And Emerton et al. Showed early on that they do have an impact on the choice in care. In fact, about 2 out of 3 patients surveyed on that study said that they would base their decision to see or not see a doctor on web-based rating tools about physicians. So what we're talking about, the most popular one, is this thing called ratemd.com. So you go there, you choose a specialty, you put the name of the city you're in or the doctor's name, and you find that doctor. And then after that, you can rate them. You see the criteria up there, 1 to 5, staff, punctuality, helpfulness, knowledge. Then you leave your free text comments, and anybody could see it. And if they find your comment helpful, they can flag it as helpful, and so on and so forth. And if you go there, and if your doctor's not in the list with RateMD, if you're not there, then you can create your doctor's profile. So it's not a doctor-driven initiative, it's a patient-driven initiative. Now, of course, if you have a name like mine, it makes for a lot of entertainment. My full name is Ari Nareg Magardichan, and I come from Canada, so that's the convergence of Armenian, French, and English. And at the middle of this triangle of languages, it translates into 22 letters. So obviously lots of spelling mistakes, and most of my patients know me as Ari Magardichan. And so I have 2 profiles that I could find for myself on RateMD. And so in green, you see the difference in names, and in blue, my patients either see me as a surgeon or an oncologist, but they haven't realized that I'm a surgical oncologist. So it creates a lot of interesting permutations. And thankfully, the day where I did a screenshot, I had nice reviews, so I'm really excited about that. So this is not unique to the US and Canada. Հայաստանի մեջ այս արդու ներկայացում ունեցանք dryan.am գազագերբությունը, ուր patientները գրնան երթալ եւ արժեվորել իրենց բժիշկին քննադում։ Ուրեմն այսօրվա ներկայացումը գրնա ծևով մգիրարգվիլ նաեւ Հայաստանի իրականության։ So what do we know about web-based patient reviews? We know that it's a rich source of information on the experience of the patient. We know that physician demeanor, either good or bad, is a dominant component of the comments. We know that it's not a good indicator of what we as doctors and nurses think is good quality care. So wound infection rates, DVT, fall from own height, narcotic de-escalation. But this is the place where patients respond most to physicians' interpersonal skills, expressions of emotion, either gratitude or frustration, and disease severity. What we don't know about web-based tools is if they can be used as a measure of physician competency. If so, then what aspects of physician competency are potentially reflected by these types of entries, and can they represent a meaningful source of ongoing physician assessment?
And why is this important? Because despite decades of research in medical education, the best we have to date in evaluating how good a doctor is or isn't is written exams or standardized clinical examinations, either at the entry point into practice or periodically every 5 to 10 years. But what we're missing there is what's going on in an ongoing process, every day, 365, et cetera. And we don't have in our evaluation strategies the voice of the patient, who's the ultimate recipient of care. So maybe these types of web-based patient reviews could be a potential source to assess the competency of doctors. So in order to do this, we had to find something, a benchmark to compare it to, and we chose to use the CanMEDS framework. This has been developed by the Royal College of Physicians and Surgeons of Canada over 30 years ago, and it's now a recognized, internationally validated benchmark in medical education. It identifies the abilities physicians require to effectively meet the needs of the population they treat. It defines the necessary competencies for all areas of medical practice. It provides a foundation with which to assess medical education. There's basically 7 roles that you can see there: professional, communicator, collaborator, manager, health advocate, scholar, and medical expert. And under each role, there's definitions of what are the key concepts, key competencies, and enabling competencies. So it's a validated metric we could use to compare. So we decided to conduct a mixed method sequential explanatory design study focusing on the province of Ontario, which is Canada's largest province, focusing on medical oncologists specifically because they have to take rapid decisions that are very consequential, highly toxic medications. Medical oncologists in Ontario that are university affiliated but located in mid-sized urban areas. In other words, we excluded the city of Toronto, where about 3 million people live, where there's a lot of university hospitals and therefore patients tend to move from one doctor to the other. We used the College of Physicians and Surgeons of Ontario data to get the profiles of the doctors, and then we went on RateMD, and in August of 2020 extracted for each one of those doctors all possible name permutations and accessed their overall ranking based on the ratings, their comments, and I'll show you the rest as we move forward. So it's a mixed method. So for the quantitative analysis, we exported the web-based patient reviews, we anonymized them and exported them to a spreadsheet. Anonymizing means removing anything that alludes to the name of the patient. So Dr. Smith was a very nice lady, so we remove Smith, we remove lady. Believe it or not, patients comment on what people wear at work. There was one comment on the size of the heels that the medical oncologist was wearing. I'm not sure how that's related to being a good doctor, but it seemed to be important. In any case, we then matched the comments to CanMEDS roles, and within each role, we then scored them based on the key concept, the enabling competencies selected, and then we scored them based on the tone, positive, mostly negative, or negative, and the primary subject. Were they talking about the physician? Were they talking about the ancillary staff, great doctor, horrible secretary, or were they talking about both? For the qualitative analysis, we used NVivo to do inductive thematic analysis. The text, the web-based patient review text was coded. The entries were coded as concise, to the point and short, or elaborate, in other words, providing a lot of details. And we felt that this was the best way to extract what were the patient's specific concerns and how they were expressing it. So if we look at the results, in terms of study cohort, 49 medical oncologists practicing in Ontario, minus the ones in the city of Toronto, were included. Mostly men. About half spoke more than one language. This is a reality of Canada. Most people speak 2, if not 3 or 4 languages. 3/4 were domestic trained and about 25% trained elsewhere and recertified in Canada. And most physicians in the study were in the middle of their career. So when we look at the web-based patient reviews, the total volume, 473 entries for 49 doctors, a little under 10 per doctor. 37% of physicians had at least 5 entries, so it wasn't a random accident or a very angry patient. The mean word count per entry was 52 words, and in 23% of the cases, we could clearly identify that it wasn't the patient, but rather their care provider, their spouse, their grandchild, their sister, or their brother that was making this entry. About a fifth
specifically mentioned the ancillary staff. Most web-based patient reviews were short and to the point, and only a quarter corresponded to a high score. So you'll remember that in addition to leaving comments, the physicians could be scored, so only about a quarter of the comments corresponded to a high score on these web-based patient reviews. 38% were flagged as helpful by other readers. So, what are the most common CanMeds roles that are identified in these web-based patient reviews? Medical expert, 64%, communicator, 38%, professional, 27%. So I'm going to come back to this medical expert notion, but it seems like the most important thing that patients value when they're scoring you as doctors is your medical expertise. When we do a deeper dive into the themes, we see on the left the positive ones: knowledge, compassion, follow-up quality, referral, family relationship, participation in research. I'm glad to see that research is there, Dr. Jarian, you should be very happy with that. And on the negative sides, interestingly, it's more or less the same themes, but spun negatively. So poor interpersonal skills, lack of punctuality, lack of compassion, lack of communication skills, lack of knowledge, lack of professional behavior. So when I saw this, I started wondering if my students and my research associates were doing a good job. But when we ran kappa coefficients, correlation coefficients, we saw that there's a very high level of agreement. So there's no randomness in the way the themes were extracted. And this is just to show you that how themes connect to CanMed's roles. So knowledge translates as medical expert, effective referrals translate as collaborator, and so on and so forth. So, moving on to the inductive thematic analysis, the most common themes are on the left. In the middle column, you have the percentage. The percentage reflects the amount of coded text versus the overall text, and therefore the relative importance of this theme in the free text entries. So you have, again, medical skills and knowledge, interpersonal skills, answering questions, and feeling fortunate or grateful. Now, in the thematic analysis, we don't differentiate between good and bad. You see that the second most important theme emerging was interpersonal skills. In one case, the patient's relative says, "My mom always felt at ease during her appointments," etc., etc. But another comment in the same theme comes back for another physician. "We found him arrogant, unwilling to share information, condescending. The patient was treated as if they were a number or a file." So very rich in terms of findings when we do the inductive thematic analysis. In this table, I summarize what I call customer-centered themes. It's not the best way to characterize it. For lack of better terminology, I've called it customer-centered. Punctuality, organization and care, and comments on the institution. So you can see that these are also elements that are of relative importance. You see the percentages, they don't represent a huge weight, and there's a way for, they are a way for the patients to differentiate the doctor and the hospital. Great doctor, horrible hospital. Horrible doctor, great nurse, etc., etc. One theme emerged from the inductive analysis that struck me, and that's the medical interpersonal duality. This represented about 10% of the coded text, and it's a bidimensional theme. It's the balance between medical knowledge, I have a great doctor because they know everything about my cancer, and interpersonal skills, I have a great doctor because he has a very good bedside manner. What's interesting is that this bidimensional theme was often contradictory. In other words, many times in the comments when the doctor was a great doctor in terms of medical knowledge, he or she wasn't so hot in terms of interpersonal skills, and vice versa. And to give you an example so that you better understand this, I've put two comments there. The first one is happy with the knowledge level of the doctor, but really unhappy by the interpersonal skills. The physician characterized there had a significant lack of empathy, etc., etc. Interestingly, same scenario flipped the other way. The second patient's comment says, "The doctor's great, I don't need him to hold my hands, I'd rather he be brilliant in his theme, in his specialty." So, what are the key observations from our study? Web-based patient reviews are a way for patients to evaluate roles that we do find in CanMed's framework. In other words, they can be served to extract what is important for patients in terms of the 7 roles that we expect from a good physician. In addition, they illustrate how these roles function in real life. It's great to say that a doctor should be a scholar,
but what does that mean for the patient? It's great to say that a doctor should be a collaborator. What does that mean for a patient? Well, as I showed you, for a patient, that means that my doctor got me a referral to the greatest medical oncologist, urologist, et cetera. Web-based patient reviews reflect patients' perception of what's important and expected as a physician quality in cancer care. And most importantly, CanMed's roles that are explicitly patient-facing or experiential are what's most likely to be reported. In other words, of the universe of competencies a doctor is expected to have, it's the one that the patient feels and sees at the moment of your healthcare transaction that emerge in web-based patient reviews. We were expecting all kinds of themes to show up, but in the end, there's about a dozen themes that tend to repeat in these web-based patient reviews, and they reflect what the patients consider important when they come and see you as a medical oncologist. From my perspective, as a researcher in cancer care quality and a medical educator, I find that this represents an interesting opportunity for an additional tool to evaluate physician competency. When you talk to regulatory agencies, the agencies that give you a license to practice and then take it away from you, the number one complaints have nothing to do with medical knowledge. The number one reason patients complain to medical regulatory authorities is because their doctors were rude, condescending, inappropriate, disrespectful, etc. And multiple choice exams and OSCE type tests at entry of practice are not the way to test for these things. So could it be that these web-based patient reviews are an opportunity for us to start flagging in real time as we practice patients that may down the road have problems and end up being reported to regulatory authorities? Is this a way potentially to identify those that need continuing professional development in areas that actually matter to the patient? What's the point of successfully removing or doing a pelvic exent and removing the prostate, the bladder, as was elegantly shown by my colleague, if the patient leaves the hospital miserable with the care that he or she received? Medical skills are the most commented on elements in web-based patient reviews. As I told you, 64% scored it as the most important CanMed's role, but in their comments, patients tend to be very fuzzy. I want my doctor to know everything about my cancer, but it pretty much ends there. Whereas interpersonal skills, they do a deep dive. He was late, she was rude. They give you specific details. So we have to bring this back to the context in which these web-based patient reviews emerged, and those represent the limitations. They exist within a wider environment of sponsorships and reputation management systems. RateMD offers doctors the opportunity to pay a certain amount, and then they're able to go there and push their name up and remove comments and correct them, etc. It does show you at the bottom of the screen which review is sponsored, so you'll be able to differentiate which review was edited by the doctor or not. Web-based patient reviews represent a minimal proportion of the physician's actual patients, and as I mentioned earlier, they're poorly correlated with clinical performance scores and practice surrogates of what represents quality of care. Nevertheless, CanMed's roles and competencies that are explicitly patient-facing are most likely to be reported in these entries, and there is an opportunity to learn from them, not just to discern physician popularity, but also to get a better sense of what patients expect from us. So make it a patient-centered care transactions. And as I mentioned, they could potentially represent a tool for assessing patient-physician competencies in an ongoing fashion. We can't go back to med school every year. We can't keep doing these expensive tests that governments or College of Physicians have to develop and validate every 5 years. Perhaps these novel approaches may be a way to help us understand where we need to improve on. So as I mentioned in the beginning, this is part of a larger research initiative looking at how social media and social media-like tools are influencing how our patients decide to get cared for. We're now working on taking these results to patients. We're going to conduct a survey and see what their expectations and what they make of these results are, and how these results influence their cancer care consumption. Finally, we've started interacting with regulatory agencies to see if they would be interested in using, potentially in the context of research, these types of tools for continuing professional development. Thank you very much. Thank you, Doctor.
I have to ask for next speakers make their reports at the scheduled time. Խնդրում եմ բոլորը ժամանակի մեջ տեղավորվեն, համ 15 րոպե համարյա։ Հաջորդ զեկույցի համար ամբիոնենի մոտ է հրավիրվում իզոտոպների արտադրության կենտրոնի տնօրեն բժիշկ ռադիոլոգ Արմենիա Բադեյան։ Զեկույցի թեման է հազվադեպ դեպքերի քննարկում, համակարգչային տոպոգրաֆիան զուտ պատկերવાનું մեթոդ, թե ավելի։ Բարև ձեզ։ Ով 15 րոպեից ավելի կարճ ելույթ կունենա, պրիզ ասպասում։ Ես 10-ում կտեղավորվեմ։ Ֆլեշկի մեջ։ Այսօր կքննարկենք 3 հետաքրքիր դեպքեր, որոնք իրականում ցույց կտան ԿՏ հետազոտության հնարավորությունները ուռուցքային եւ ոչ ուռուցքային հիվանդությունների ախտորոշման հարցում։ Բնականաբար վերջնական ախտորոշումը դնում ենք միայն հիստոլոգիական վերիֆիկացիայից հետո, սակայն կտեսնեք ինչքան կարող են իդենտիկ լինել իրար ԿՏ հետազոտության պատասխանները եւ հիստոլոգիական վերիֆիկացիայի պատասխանները։ Առաջին դեպքը, որը հետաքրքիր էր, դա սարկոիդոզ ախտորոշումն ունի, այն չի համարվում ուռուցքային հիվանդություն, սակայն հաշվի առնելով ինչքան բազմաթիվ եւ բազմատեսակ արտահայտություններ է ունենում, շատ հաճախ կարող ենք շփոթել ինչ-որ ուռուցքային ախտահարումների հետ։ Ինչպես բոլորս գիտենք, այն համակարգային հիվանդություն է եւ դրսեւորվում է տարբեր օրգան համակարգերում գրանուլեմաների ձևավորմամբ։ Կարող է ախտահարել ցանկացած օրգան համակարգ, դրսևորումները կարող են լինել ամենատարբեր։ Պացիենտների մոտ 30%-ի մոտ ի հայտ են գալիս էքստրապուլմոնալ արտաթոքային դրսևորումները, որոնցից ամենահաճախը լինում են մաշկի, աչքերի, մուսկուլոսկելետալ համակարգի, ռետիկուլոէնդոթելիալ համակարգի, սրտի, երիկամների եւ կենտրոնական նյարդային համակարգի ախտահարումները։ Այս սլայդում կարող եք տեսնել, որ պրակտիկորեն ախտահարվում են բոլոր օրգան համակարգերը։ Արտաթոքային դրսևորումներից ամենահաճախակին հանդիպում է լիմֆադենոպաթիան, եթե պերիֆերիկ լիմֆադենոպաթիան հայտնաբերվում է հիվանդների մոտ 40%-ի մոտ, ապա մեդիաստինալ, հիլար կամ պարատրախեալ լիմֆադենոպաթիան ի հայտ է գալիս հիվանդների 90%-ի մոտ։ Նաև պետք է հաշվի առնել, որ առաջային միջնորմի լիմֆատիկ հանգույցների ախտահարումը բնորոշ չէ սարկոիդոզին։ Լյարդի ախտահարումը հիմնականում ընթանում է ասիմպտոմատիկ եւ դրսեւորվում է լյարդի չափերի մեծացմամբ, սակայն կարող են լինել նաեւ մանր հիպոդենս օջախային ախտահարման տեսքով։ Այն չի առաջացնում ոչ մի սիմպտոմատիկա, սակայն հազվադեպ դեպքերում կարող է ի հայտ բերել լյարդի ֆունկցիայի արտահայտված խանգարումներ։ Նույնը վերաբերվում է փայծախի ախտահարմանը, հիվանդների 6%-ի մոտ արտահայտվում է սպլենոմեգալիա եւ դրանցից 15%-ի մոտ փայծախի բազմաօջախային ախտահարմամբ։ Մաշկի ախտահարումները հայտնաբերվում են հիվանդների մոտ 25%-ի մոտ, դրանցից ամենահաճախը պապուլար սարկոիդոզն է, որը ի հայտ է գալիս քթի թևերի, շրթունքների եւ նախկինում տարած տրավմաների տեղերում։ Մուսկուլոսկելետալ համակարգի ախտահարումը ի հայտ է գալիս պացիենտների մոտ 10%-ի մոտ։ Մեր դեպքում ունենք 32 տարեկան երիտասարդ կին, որը կրծքագեղձի հետազոտության արդյունքում ախտորոշվել է աջ կրծքագեղձի օջախ, որը բնորոշվել է որպես բայրաց 4, ինչից հետո սկսել են բազմաթիվ հետազոտություններ, այդ թվում նաև ուլտրաձայնային հետազոտությունը, որի արդյունքում հայտնաբերվել է փայծախի բազմաօջախային ախտահարում։ Կատարվել է ԿՏ հետազոտություն, հայտնաբերվել աջ կրծքագեղձի օջախ, որը տիպիկ չէր ուռուցքային ախտահարման համար։ Նկատվել են նաև միջնորմի բազմաթիվ մեծացած եւ փոփոխված ապշահանգույցներ, ինչպես նաև փայծախի եւ լյարդի բազմաթիվ մանր հիպոդենս օջախներ։ Արկային նաև որովայնի առաջային պատի ուղիղ մկանի հաստության մեջ արկա բազմաթիվ օջախներ, պացիենտը նախկինում տարել էր կեսարյան հատում, ինչպես նաև արտաքին զստային խմբերում լիմֆատիկ հանգույցներ փոփոխված կառուցվածքով։ ԿՏ ախտորոշումը եղել է սարկոիդոզ, աջ կրծքագեղձի գոյացությունը բնականաբար մորֆոլոգիական վերիֆիկացիայի ենթարկվել եւ հաստատվել է ադենոզի օջախը, իսկ ահա մնացած բոլոր տեղերից, միջնորմից, փայծախից եւ ուղիղ մկանի հաստության մեջից վերցրած օջախների հիստոլոգիական քննությամբ հայտնաբերվել է սարկոիդոզ։ Հաջորդ դեպքը, որը մեզ ցույց է տալիս, որ ԿՏ-ն նաև ունի իր դերը ուռուցքային փոփոխությունների ենթատեսակը որոշելու հարցում, դա խրոմոֆոբ քաղցկեղներ մեր դեպքում, երիկամաբջջային քաղցկեղի դիագնոստիկայի, փուլավորման եւ բուժական տակտիկայի որոշման համար ԿՏ-ն կարող է հանդիսանալ համապարփակ հետազոտման մեթոդ։
Հիմա կհամոզվեք, որ նույնիսկ ենթատեսակը որոշելու հարցում կատե հետազոտությունը ունի բարձր սպეციფიკություն։ Խրոմոֆոբ քաղցկեղը իրենց ներկայացնում է երիկամի առաջնային ախտահարման հազվադեպ հանդիպող 5-ից 10% դեպքերում հանդիպող ուռուցքային գոյացություն, ի տարբերություն լուսավոր բջջային քաղցկեղին, որ ամենահաճախն է հանդիպում, այն ունի ավելի քիչ ագրեսիվ ընթացք։ Կատե պատկերներ, ընդհանրապես ռադիոլոգիական պատկերներում այն ունի համասեռ կառուցվածք, հարթ եւ հստակ եզրագծեր, կատե հետազոտությամբ ցուցաբերում է շատ մեղմ կոնտրաստային ակտիվություն։ Եվ միայն այն դեպքում, երբ ունենք 4 սանտիմետրից մեծ ուռուցքային գոյացություններ, այն կարող է լինել անհամասեռ ի հաշիվ նեկրոզի տեղամասերի։ Մեր դեպքում կին էր 59 տարեկան, որը գանգատվում էր գոտկային շրջանի ցավերից դիզուրիկ երևույթներից։ Ուլտրաձայնային հետազոտությամբ հայտնաբերվել էր ձախ երիկամի մասսա 9.5 սանտիմետր չափով, որից հետո կատարված կատե հետազոտությամբ հայտնաբերվել էր անհամասեռ գոյացություն ձախ երիկամի շրջանում, որը ուներ հարթ հստակ եզրագծեր, շատ մեղմ կոնտրաստային ակտիվություն, կառուցվածքը անհամասեռ էր ի հաշիվ նեկրոզի։ Չունեինք ոչ պերիռենալ բջջանքում տարածման կատե նշաններ կամ ուռուցքի հեռակա ախտահարման օջախներ եւս հայտնաբերված չէին։ Կատե ախտորոշումը եղել է խրոմոֆոբ երիկամաբջջային քաղցկեղ, որը ռադիկալ նեֆրեկտոմիայից հետո հաստատվել է։ Հիմա կտեսնենք բավականին մեծ ուռուցքային գոյացություն, որը ներաճում էր բաժակավազանային համակարգ։ Պերիռենալ բջջանքում ունենք որոշակի ինֆիլտրացիա, սակայն եթե գնահատենք ուռուցքային գոյացության եզրերը, ապա կհասկանանք, որ այդ ինֆիլտրացիան որևէ կապ չունի մեր ուռուցքի հետ, այն հանդիսանում է նախկինում տարած բորբոքային հիվանդությունների հետևանք։ Եվ երրորդ դեպքը, որը թերևս ամենահազվադեպ հանդիպող դեպքն է եւ ամեն ռադիոլոգ չի, որ բախտ է ունենում հանդիպել այս ուռուցքային գոյացությանը, դա հետվորվայնամզային տարածության ստորին սինգերակի լիոմիոս սարկոմաներն են, որոնք հարթ մկանային շերտից են աճում եւ հանդիսանում են փափուկ հյուսվածքային սարկոմաների 1%-ից ավելի քիչ։ Հիմնականում լինում են մասաների տեսքով եւ հայտնաբերվում են հանկարծակի, կարող են ուղեկցվել միակողմանի կամ երկկողմանի ստորին վերջույթների այտուցով, որը պայմանավորված է ստորին սինգերակի լուսանցքի խցանմամբ, ամենահաճախը ախտահարվում են թոքերը։ Դեպքերի 3/4-ը բաժին է ընկնում կանանց, որոնց միջին տարիքը 40-ից 60 տարեկանի ընթացքում է տատանվում։ Այս գոյացությունները կարող են դասակարգվել ըստ իրենց տեղակայման՝ հեպատիկ, ռենալ, սուպրառենալ եւ ինֆրառենալ, որոնք բացի նրանից, որ կարևոր նշանակություն ունեն վիրաբուժական բուժման պլանավորման հարցում, այլ նաեւ պրոգնոստիկ մեծ նշանակություն ունեն, քանի որ ամենաագրեսիվ տեսակներից է օրինակ հեպատիկ սեգմենտում տեղակայված ուռուցքային գոյացությունը։ Մեր դեպքում ունենք 68 տարեկան տղամարդ, որը գանգատվում էր էպիգաստրալ շրջանում աչից ցավերից, թուլությունից, ախորժակի բացակայությունից, միալգիայից եւ հոդերի ցավերից։ Կատարված ուլտրաձայնային հետազոտությամբ հայտնաբերվել էր լյարդի չափերի մեծացում եւ ստեատոզ, հայտնաբերվել են նաեւ բազմաթիվ հիպոեխոգեն գոյացություններ, այնուհետև կատարվել էր կատե հետազոտություն, հայտնաբերվել ստորին սինգերակի մոտ 6-8 սանտիմետր չափով գոյացություն, որը գտնվում էր ստորին սինգերակի սուպրառենալ սեգմենտում, ներաճում էր լյարդ եւ լյարդում հայտնաբերվում էին բազմաթիվ 1.7 սանտիմետր չափի օջախներ։ Հաշվի առնելով, որ ուռուցքային գոյացությունը չէր բերում ստորին սինգերակի լուսանցքի խցանման, դրա հետևանքով պացիենտը չուներ որևէ գանգատ կապված այտուցների հետ, եւ կատե հետազոտությամբ ախտորոշում եղավ էքստրալումինալ աճով ստորին սինգերակի սուպրառենալ սեգմենտի լեոմիոս սարկոմա, որը հետագայում նաեւ հաստատվեց լյարդի մետաստազից վերցրած բիոպսիայի արդյունքում։ Ձախից նկարում կարող եք տեսնել բուն ուռուցքային գոյացությունը, որը աճում է ստորին սինգերակից եւ ներաճում լյարդային հյուսվածք, եթե ուշադիր լինեք, լյարդային հյուսվածքը ցուցաբերում է իր խտության դենսիտոմետրիկ ցուցանիշների փոփոխություն, նրանց միջև չենք տեսնում որևէ սահմանազատող բջջանք։ Ահա գոյացությունը կողքից, բավականին մեծ գոյացություն, եւ այստեղ կարող եք տեսնել, որ ստորին սինգերակի լուսանցքը գրեթե լիարժեք ազատ է, այդ պատճառով այս գոյացությունը դիտարկվել է որպես էքստրալումինալ աճով գոյացություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն զեկույցի համար։ Հաջորդ զեկուցողն է հրավիրվում ամբիոնի մոտ Մարալ Կիբարյան Սկելսի, Վաշինգտոնի մաշկավիրաբուժության կենտրոնի տնօրեն, մաշկաբանության բաժնի կլինիկական դոցենտ, Ջորջթաուն համալսարանի բժշկական ֆակուլտետ, Վաշինգտոն։ Շատ շնորհակալություն, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, բայց դժբախտաբար ներող կլինեք, որ գանամ պետք է անգլերեն խոսամ։ So I'm very happy to be here. It's the last time I was here was before COVID, when I worked at Arab Hospital with a group of plastic surgeons treating
patients with burns and scars, and I remain so impressed by the physicians and your dedication, and I look forward to more interactions where I can learn from you and the other colleagues here in Hayastan. So I'm going to be talking about non-invasive diagnostics for melanoma, for pigmented lesions. So it's an overview of some of the non-invasive techniques we have to diagnose pigmented lesions, to rule out melanoma. Because it is a, there we go. So melanoma has become increasingly more common around the world. These data are from the United States, where melanoma is the 5th leading cause of new cancer cases, and it's increasing, however, worldwide, both for a variety of reasons. Some we understand and some we don't, in part because of the ozone layer and our habits habits outdoors and being less reluctant to keep our skin protected and to do more indoor tanning. So what I was able to find about incidence of melanoma in Armenia is that it is approximately 0.65% of the population, and it's ranked 24th place as a leading cause of death in Armenia, with the most recent data coming from 2016 with 502 cases. And I know that here there are strides being made to increase awareness about the deadliest of skin cancers, and the one that is increasingly costing all of our healthcare systems, increasing the expenditure for treatment. The problem for us, and maybe for the rest of you here as well, is making an early diagnosis, because it's even difficult for experienced dermatologists to make a diagnosis and to distinguish a benign mole from an early melanoma. And we want to diagnose these early, just like in all other types of cancers. Survival is excellent for an early melanoma, but drops significantly for later stages. And I know you have immunotherapy here, but we do want to try to get these melanomas at an early stage. And through basically the gold standard has been visual inspection to look at these lesions that have features of atypia with either asymmetry, border irregularity, color change, diameter that's larger than 6 millimeters, with a surgical biopsy and histopathology. So what's happening in the 21st century? What's new, and what are we using now that is going to help us make a better diagnosis, make an earlier diagnosis, and also require fewer, more excisions for our patients? So to try to treat these, to diagnose these less invasively and hopefully more definitively. We know there is still controversy amongst pathologists where two lesions that are two pathologists will experience, dermatopathologist will look at the same lesion and make a different diagnosis, and even the same dermatopathologist, studies have shown, over time will have not the same diagnosis of this same lesion. So at least in the US, it's 1 in 25. So we need to do 25 biopsies to actually get a diagnosis of a melanoma. So we're doing entirely too many biopsies, more than we need to, in order to catch these melanomas. And one tool that has been useful and has really increased in its use in the US is dermoscopy. It's the handheld device that I know many of you have here. It enhances visual inspection, improves overall accuracy when ruling out the melanoma. It's relatively low cost, and it's very easy to operate. It's quick, and it's for the bedside. The limitations are that although there are numerous algorithms and checklists, there's no consensus on the most useful features, especially in early melanoma. And the reliability is dependent on user training and experience.
One of the newer additions to our diagnostic armamentarium is reflectance confocal microscopy, which is non-invasive, so it fits that criteria of having something that it doesn't require more surgery for patients. It uses near-infrared laser, can be used at the bedside, and the images of the epidermis are from the papillary dermis, from the epidermis to the papillary dermis. And the benefits are that it can be used to accurately diagnose amelanotic and light-colored melanoma with 84% specificity, in comparison to only 39% using only dermoscopy. And it's demonstrated that there are a reduced number of lesions that needed to be excised because more were definitively diagnosed as benign. And it's appropriately used as a secondary tool to dermoscopy with 93% sensitivity and 76% specificity. So the limitations, though, are that it's time-consuming. There's a steep learning curve for interpretation. It's expensive in terms of the training. There's limited areas where you can get training, and it just takes a. It's very cumbersome within the clinical setting. I'm going to talk now about gene expression profiling for melanoma, which we do and have been using at least for approximately the past 3 years. And the basis for this is that most melanomas have abnormalities, as you know, of link, PRAME, or TERT. And in terms of the categories of genomic tests, there's DNA-based mutations, DNA-based tests that detect mutations through DNA sequencing, RNA-based tests that detect gene expression, and protein-based tests that detect protein expression, for example, immunohistochemistry. I'm going to concentrate now on the DNA and the RNA tests, not to give you a full education or review of the science, but really just to give you some perspective, because these are the two tests that we are using in the clinic right now, and they're fast, easy to use. It's as you probably have heard about, these adhesive tests that are applied directly to the skin. So the DNA tests are based on the fact that melanomas contain mutations that are not found in benign lesions, and these are point mutations. And the qPCR, the quantitative polymerase chain reaction, amplifies the DNA exponentially, and that's how we get a result. And with the RNA test, the basis is that a benign cell, the gene is silent or only minimally expressed, but in the melanoma cell, the gene is expressed and made into RNA and protein. And the two main markers for this test are the RNA test for the link and PRAME. So we detect these RNA by reverse transcriptase qPCR. So use the sticker, and then after the RNA extraction, use the reverse transcription and develop the marker. Not all mutations are melanoma specific. Everyone's familiar with BRAF mutations for melanoma, but there are also these BRAF mutations in benign nevi. However, others are like TERT are only expressed in melanoma and not in the benign nevi. So the TERT mutations are detected by DNA sequencing. So with protein-based tests, the basis of this is that certain proteins are expressed in melanomas but not in the benign lesions. And this is an example of PRAME immunohistochemistry, which is demonstrated on a tissue biopsy. And just briefly, as you all know, this is using a secondary antibody with an enzymatic process which produces a colored product that's evidenced on the histology slide. And the one that we're looking at, PRAME, is normally expressed only in the testis, the ovary, the placenta, and the endometrium and the adrenals. And the PRAME DNA sequence, however, is normal in melanoma and not mutated. Most melanomas are PRAME positive
80 to 90% by immunohistochemistry, and 90 to 95% by reverse transcriptase, qPCR. And that's important because when we do these tests, these adhesive tests will end up with a positive result that demonstrates PRAME, but the reason that it may not show up on the histopathology slide is because the immunohistochemistry is not as sensitive. So immunohistochemistry cannot reliably detect these small amounts of the target protein. So the second RNA product that's gene marker is LINC. It's a non-coding RNA, and it may inhibit the expression of other genes or alter the function of these proteins, and it's highly expressed in melanoma. And lastly, the TERT promoter mutations is a type of melanoma-specific point mutation. These mutations cause the TERT gene to be expressed, to be turned on, and make the TERT protein, which is an enzyme in melanocytes where it's normally silent. And the TERT enzyme then enhances the survival and proliferation of cells by restoring telomeres. So these telomeres shorten with each cell division, and cell division continues, and the mutations will increase the TERT expression, allowing cancer cells to bypass cell death and acquire additional mutations. And with the TERT mutation, these are best detected with direct DNA sequencing. So what's the basis of this? It's really that the genomic changes are preceding the microscopic and then macroscopic changes so that we can detect these abnormalities through the gene expression profiling even before we have any microscopic changes that can be detected by a biopsy, and far before the clinical exam demonstrates macroscopic changes. So the whole point is to try to get these diagnosed early. So with the test I'm talking about that we are currently using has two assays with the 3 genomic markers that we talked about, PRAME, LINC, and the TERT promoter mutation, which is the add-on DNA test. So we'll do a clinical exam. If it's uncertain by dermoscopy, we can, with a choice, we can either, historically, we would have monitored and maybe reevaluated it or done a biopsy if we were just not sure. The lesion's changing, the patient has said that it's new. It's not, frankly, obviously looking like a melanoma, but it's uncertain. There are some atypical features. So now we can do this non-invasive genomic rule-out test with the adhesive, which gives us basically a yes or no answer, either biopsy it or continue the surveillance. So it's a skin sample collected with adhesive patches. The genomic markers are the ones we talked about, LINC, PRAME, and TERT. And the performance metrics are 91 to 97% sensitivity, 53 to 69% specificity, and a more than 99% negative predictive value. So how does this work? I mean, how do these skin samples actually have these RNA and DNA? It's because the melanoma RNA and DNA are shed in the extracellular vesicles, and they're engulfed by keratinocytes. So we're not testing the melanocytes, it's the keratinocytes. And this has actually been very well demonstrated with more than 1,500 publications, and it's the target of these liquid biopsy assays and the other minimally invasive tests. So these extracellular vesicles are the ones that contain the cancer cell RNA and DNA. We've been using this for over 3 years. We have a large data set. We just published this work looking at visual assessment and dermoscopy enhanced by non-invasive genomic testing. We wanted to see whether there was a relationship between dermoscopic features and genomic biomarkers, and whether genomic biomarkers could enhance visual and dermoscopic detection of pigmented lesions at risk for melanoma. So this was a retrospective case series looking at melanomas diagnosed over a period of more than 3 years, and clinical and dermoscopic images were available. We did a checklist guided clinical and dermoscopic exam, and then all of these were melanomas that had the non-invasive genomic results available. There were 59 that were studied. We looked at 13 dermoscopic features. 2 dermatologists evaluated these.
And of these, we found that out of the 59 melanomas, 85% expressed LINC, 66% expressed PRAME, and 48% expressed both LINC and PRAME. And in looking at the dermoscopic features and the gene markers, it turns out that half of the in situ melanomas and 3 of the 17, or 18% of the invasive melanomas, had 3 or fewer dermoscopic features. So they're not, I wouldn't consider them featureless, which is a somewhat something controversial in the dermatology literature, but we consider them feature-few melanoma examples. So you can see that these were examples from within the study that are very subtle. This was an in situ on the left with minimal dermoscopic features that was both LINC and PRAME positive, another in situ melanoma with minimal dermoscopic features that was only PRAME positive. So these really are difficult, for at least from me and our group, to diagnose with only visual inspection. And another set of in situ melanoma that was LINC and PRAME, and another one was LINC only. So looking at a larger group, this correlated with studies that showed in a study of melanomas that were gene expression positive, 15% of the melanomas were LINC only. So you could have only one of those gene markers, and it turns out that it was going to be a melanoma. And 19% of them had only one of the other marker, PRAME, and 67% of them had both LINC and PRAME, with 86% having all 3, LINC, PRAME, and TERT. So in conclusion, these early in situ and some invasive melanomas can have few or minimal morphologic features on visual and dermoscopic inspection. Confocal microscopy and genomic testing can aid in the decision to biopsy and can reduce unnecessary biopsies. And multiple markers will increase the likelihood of melanoma, as well as the severity or depth of the melanoma. And gene expression profiling can be useful in the diagnosis of feature-few melanoma. So, thank you for your attention. Thank you. Մենք երևի մի ելույթ կտեղափոխենք ընդմիջումից հետո, հիմա եւս մեկ ելույթ, ուրեմն ուզում եմ ներկայացնեմ Սերգեյ Պետրիկին, մեր ուռուցքաբանության ազգային կենտրոնի մեր նոր բժիշկներից է, շատ տաղանդաշատ բժիշկ է, որը տեղափոխվել է մեզ մոտ Սանտ Պետերբուրգի Պետրովի անվան ուռուցքաբանության կենտրոնից, մեր մեջ շատ հաճախ ասում ենք բիոպսիա անում ամենաանհավանական տեղերից. Здравствуйте, уважаемые коллеги. Меня зовут Петрик Сергей. Я сегодня своим докладом представляю включает в себя огромный спектр большим количеством разнообразных аппаратов. Это и ангиографические установки, это компьютерные томографы и, собственно говоря, старые добрые ультразвуковые сканеры. Когда же мы можем их использовать? На самом деле ореол манипуляции огромен, это начиная и от диагностических вмешательств, разнообразных видов биопсий, и огромный спектр лечебных процедур. Это и паллиативные вмешательства при серозитах, и перкутанные нефростомии, дренирование желчных протоков, локальные методы деструкции опухолевых крио- и микроволновой абляции, различные дренирования жидкостных скоплений и ассистенция при формировании сосудистого доступа. Арсенал инструментария также огромен. Кроме ультразвукового сканера можно использовать все, что может проколоть пациента. Это и дренажные катетеры, и разнообразные иглы, и дренажные наборы. То есть здесь тоже можно говорить очень долго обо всем. Подготовка к проведению интервенции под ультразвуковым контролем она абсолютно такая же, как при любой хирургической операции. То есть надо оценить показания, учесть противопоказания,
обязательно взять информированное согласие и, собственно говоря, понимать, что нужно сделать. Начнем с диагностических вмешательств. Это будут разнообразные виды биопсии, как тонкоигольная, так и толстоигольная или трукат-биопсия или кор-биопсия. При тонкоигольной аспирационной биопсии мы получаем аспират клеток для цитологического исследования. Если получить много материала, то можно выполнить, сформировать цитоблок из полученного материала, что будет несколько ближе к гистологическому уже исследованию. А при толстоигольной биопсии, при трепан-биопсии мы получаем материал для гистологического исследования. Преимущества биопсии под УЗИ-контролем – это и информативность, доступность, рентабельность, малая травматичность, мобильность оборудования, отсутствие лучевой нагрузки при выполнении и возможность динамического контроля после пункции. Также необходимо учитывать то, что при выполнении висцеральных биопсий необходимо пациента наблюдать после вмешательства. Для этого необходимо иметь возможности стационара, дневного стационара. Необходимо после выполнения черезкожной биопсии получить необходимое количество материала и необходим хороший морфолог, который этот материал оценит. Если сравнивать УЗИ и КТ, то в настоящее время здесь, конечно, немножко темнеет в глазах от возможностей современных томографов. Это и возможность флюороскопии при выполнении вмешательств под КТ-наведением, это возможность 3D-реконструкции при выполнении навигационных вмешательств. Но самым главным минусом КТ-навигации является лучевая нагрузка как на пациента, так и на оператора. При выполнении биопсии под УЗИ-контролем можно без скромности сказать, что выполнить биопсию можно из любой локализации в человеческом организме и немножко поподробнее на каждой локализации. При биопсии молочных желез можно использовать как УЗИ-наведение, стереотоксический рентген-контроль, если новообразование не видно при УЗИ, или МРТ или КТ-контроль. Также выполняется тонкоигольная биопсия, трепан-биопсия или же вакуум-аспирационная биопсия. Но вот американские коллеги из Ассоциации грудных хирургов рекомендуют выполнять биопсию под УЗИ-контролем, если новообразование визуализируется при УЗИ, так как это облегчает, уменьшает длительность пункции, увеличивает комфорт пациента, и это, собственно говоря, намного дешевле. Биопсия щитовидных железы также выполняется под УЗИ-наведением, выполняется тонкоигольная аспирационная биопсия и учитываются показания для выполнения данных вмешательств. То есть это либо узел, который больше 1 сантиметра, либо впервые выявленный узел, который случайно обнаружен и обладает некими паттернами злокачественности. Или же это увеличение ранее наблюдаемого узла. Для определения показаний к пункции используется как система ТИРАЦ, так и предложенные американскими коллегами паттерны злокачественности новообразований, выявленных при УЗИ. Но все ассоциации эндокринологов, тиреоидных хирургов склоняются к тому, что выполнение тонкоигольной биопсии под УЗИ необходимо выполнять под ультразвуковой навигацией. Биопсия новообразования костей. Довольно скользкая тема для лучевой навигации, особенно для ультразвуковой навигации, потому что в данном случае мы имеем возможность выполнить биопсию только если новообразование кости имеет литическую структуру, разрушает кортикальный слой или же имеет массивные параоссальные разрастания. Во всех остальных случаях, к сожалению, ультразвук не проходит сквозь костную ткань и в остальных случаях отдается предпочтение другим методам навигации. Биопсия печени. Здесь огромное количество разнообразных методик. Это и УЗИ-контроль, КТ-контроль,
трансвенозный доступ при возможности его выполнения. В последние годы эндоскописты претендуют на выполнение биопсии печени, ну и старый добрый лапароскопический доступ к печени. Что касается трансвенозного доступа, то его выполняют в тех случаях, когда пациенту невозможно выполнить какие-то пункционные вмешательства, например, при тяжелой некоррегируемой коагулопатии. И надо сказать, что биопсия печени под УЗИ-навигацией – это самый дешевый из всех предложенных видов биопсии. И печень очень благодарный орган для ультразвуковой навигации. Практически нету такого сегмента печени, который был бы недостижим для пункции под ультразвуковым контролем. И вот зарубежные коллеги представили опыт анализа более 12 тысяч биопсий печени, и они также рапортуют о том, что это пункционная биопсия печени очень надежный и мало травматичный метод с малым числом осложнений после пункции. Биопсия легких. Здесь также довольно спорный вопрос, как и с биопсией костей. Здесь предпочтение в большинстве случаев отдается наведению под КТ-контролем, потому что легочная ткань аэрированная, непрозрачна для ультразвука, и биопсии выполняются под КТ-контролем. Но в случае периферических новообразований, субплевральных, необходимо отдавать предпочтение ультразвуковому наведению, так как это и быстрее, и отсутствие лучевой нагрузки. И если говорить о периферических субплевральных новообразованиях в нижних долях легкого, в подвижных ее части, то при КТ-контроле довольно сложно в них попасть. Соответственно, можно получить большое число осложнений. Биопсия почки. Биопсия почки выполняется как при опухолевых, так и при неопухолевых поражениях. Но что касаемо опухолевых поражений, биопсию выполняют в том случае, когда подозревается метастатический процесс, подозревается лимфома. Приоритет отдается методам локальной деструкции, абляциям, или же это множественное или билатеральное поражение обеих почек. Также можно выполнять под УЗИ-контролем, под КТ-контролем, под робот-ассистированными вмешательствами. Также трансвенозный доступ, трансягулярный или лапароскопический. Но из всех предложенных методов самый дешевый, самый быстрый и самый, можно сказать, простой – это биопсия под ультразвуковым наведением. Биопсию лимфоузлов, мне кажется, подробно обсуждать не стоит, потому что в принципе, периферические лимфоузлы недоступны для биопсии всегда, а если брать забрюшинные, внутригрудные узлы, здесь единственный критерий пункции под УЗИ-контролем – это видимость лимфоузлов. Если лимфоузел видно, то, в принципе, в него всегда можно попасть. Биопсия поджелудочной железы. Это в последние годы абсолютное поле для деятельности эндоскопистов. Выполняются пункции новообразования поджелудочной железы под эндоузи-контролем, но в случаях, когда у нас нет эндоскописта или оборудования для выполнения эндоскопической тонкоигольной биопсии, в случае, когда у пациента нет денег, чтобы оплатить эту биопсию, или же в случаях, когда изменена анатомия верхнего этажа брюшной полости после тех или иных вмешательств хирургических, тут приходится прибегать к перкутанной биопсии, и, собственно говоря, под УЗИ-контролем она тоже вполне себе выполнима с малым числом осложнений. Что касается лечебных вмешательств, самое частое лечебное вмешательство в онкологической практике – это удаление серозитов, то есть это эвакуация асцита, эвакуация плеврита, эвакуация эксудативного перикардита. То есть ультразвуковая навигация позволяет нам это сделать точно, атравматично и с гарантией отсутствия повреждения внутренних органов, как при пункции малых плевритов, так при пункции малых асцитов или же при пункции перикарда.
Выполнение черезкожной нефростомии. Существует несколько методик выполнения. Это одношаговая методика, когда почка пунктируется стилет-катетером под УЗИ-контролем. Двухшаговая методика, когда почка пунктируется иголкой под УЗИ-контролем, а дальнейшая манипуляция выполняется под рентген-контролем. Или же третья методика, это когда и пунктируется наугад чашечно-лохоточная система под рентген-контролем, и дальше выполняется установка катетера под рентген-контролем. Что нужно сказать в данном случае про УЗИ-навигацию, то она позволяет как точно пропунктировать чашечно-лохоточную систему, так и после установки нефростомического катетера убедиться в том, что кольцо пигтейл находится в лоханке. Также под УЗИ-контролем выполняется антеградный доступ к желчному тракту, выполнение холангиостомии, холецистостомии при деструктивных видах холецистита, или же методика РНДУ, когда мы работаем на желчных протоках вместе с эндоскопистами и помогаем друг другу. Что касаемо методики РНДУ, то она часто используется в тех случаях, когда у эндоскопистов не получается каналировать большой дуоденальный сосочек, и с помощью ультразвука пунктируются желчные протоки и сбрасывается проводник эндоскопистам, что помогает им зайти в желчные протоки. Дренирование отграниченных жидкостных скоплений брюшной полости, плевральной полости, средостения, то есть любые хирургические осложнения, любые послеоперационные какие-то жидкостные скопления, если они видны под ультразвуком, они доступны для пункции и последующего дренирования. В данном случае представлен такой очень интересный доступ к тазовому абсцессу, также выполнен под УЗИ-контролем, но вот буквально недавно нашлась статья, где доктора зарубежные, опять же, рапортуют о том, что также используют данный доступ к тазовым глубоким абсцессам послеоперационный, но они делают это под КТ-контролем. Но здесь кому как больше нравится, но мне кажется, что под УЗИ-контролем это более просто и нет привязки к КТ-кабинету. Если говорить о локальных методах деструкции новообразований, то здесь, конечно, пальма первенства принадлежит компьютерной томографии, так как можно точно оценить локализацию инструмента внутриопухолевого поражения. И самое главное, после операции оценить эффект проделанной манипуляции. Касаемо формирования сосудистого доступа, то здесь ультразвуковая навигация, она, мне кажется, бесспорно необходима, так как позволяет избежать многих осложнений, которые возникают при слепой пункции сосудов. Так и если говорить о установке порт-систем, то пункция подключичной вены под УЗИ-навигации позволяет избежать такого грозного осложнения, как Печеров синдром, когда катетер от порт-системы перетирается между ключицей и первым ребром. И в заключение хотелось бы сказать, что на фоне развития современных методов лучевой визуализации, совершенствования оборудования и профессионального роста врачей-радиологов, можно сказать, что УЗИ-навигация old school. Но учитывая распространенность методики, ее дешевизну, мобильность и, самое главное, многозадачность, она, несомненно, является мейнстрим-методом. Большое спасибо. Спасибо за очень интересный доклад. Շնորհակալություն շատ հետաքրքիր համար։ Այժմ գնում ենք այդ միջման 10 րոպեից խնդրում եմ նորից վերադառնալ դահլիճ։
Բերանի խոռոչի լորձաթաղանթի տափակ բջջային քաղցկեղ դիագնոստիկա եւ բուժում։ Բարև ձեզ, հարգելի գոլեգաներ, սիրելի հյուրեր, այսօր մի փոքր խոսենք բերանի խոռոչի եւ բերանըմպանի լորձաթաղանթի տափակ բջջային քաղցկեղի մասին, առաջացման պատճառների, ռիսկի գործոնների, սկրինինգի եւ բուժման վիրաբուժական փուլի մասին։ Բոլոր հանդիպող ուռուցքների մեջ գլխի եւ պարանոցի ուռուցքները զբաղեցնում են շուրջ 5%-ը, որի մեջ էլ իր հերթին ստորաբաժանվում է ըստ տեղակայման եւ գերակշռող մեծամասնությունը դա շրթունքի լորձաթաղանթի եւ բերանի խոռոչի լորձաթաղանթի քաղցկեղներն են։ Բերանի խոռոչի եւ բերանըմպանի քաղցկեղները 22 եւ 32-րդ տեղերն են զբաղեցնում ըստ իրենց տարածվածության եւ բերանի խոռոչի լորձաթաղանթի քաղցկեղների գերակշռող մեծամասնությունը 90 եւ ավել տոկոս հանդիպում են տափակ բջջային քաղցկեղները։ Մնացած 10%-ի մեջ մտնում են մանր թքագեղձերի քաղցկեղները, մուկոզալ մելանոմաները եւ այլն, բայց մենք այսօր կխոսենք տափակ բջջային քաղցկեղի մասին։ Ռիսկի գործոնները։ Ռիսկի գործոններից կարելի է առանձնացնել առաջի հերթին ծխախոտի կամ ծխախոտային ծխամթերքի օգտագործումը, որը որ Հայաստանում ավելի շատ ծխախոտի տեսքով է, այլ երկրներում կարող է լինել ծամելու ծխախոտ, որը դրվում է անցման ծալքում լորձաթաղանթի վրա։ Ծխող մարդկանց մոտ ապացուցված է, որ ավելի բարձր է ռիսկը տափակ բջջային քաղցկեղի առաջացման լորձաթաղանթի, քան չծխող մարդկանց մոտ։ Գումարվում է այս ամենին ալկոհոլի ստաբիլ օգտագործումը եւ ծխախոտի եւ ալկոհոլի միաժամանակյա տարիներով ստաբիլ օգտագործումը կներեք վերում է ուռուցքի առաջացման հավանականության մոտ 30 անգամ բարձրացման, տարբեր տվյալներով մինչև 100 անգամ բարձրանում է ռիսկը։ Ինչ վերաբերվում է ծխելուն, 2022 թվականի տվյալներով Հայաստանը աշխարհում 43-րդն է ծխախոտի օգտագործման հարցում եւ 30-րդը ծխախոտով պայմանավորված մահացությունների հարցում։ Իհարկե մահացությունները պայմանավորված են նաեւ թոքի եւ կոկորտի քաղցկեղով, իրանց փոքր մասն է լորձաթաղանթից, բայց պետք է դա մատնանշել անպայման։ Եվ ունենք ռիսկի գործոն պապիլոմավիրուսը։ Պապիլոմավիրուսի հիմնական 3 շտամ, 16, 18 եւ 21 շտամերը առաջացնում են բերանըմպանի քաղցկեղներ լորձաթաղանթի։ Իհարկե մենք բոլորս լավ գիտենք, որ պապիլոմավիրուսը ավելի շատ առաջացնում է քաղցկեղի տեսակներ, որոնք օրինակ արգանդի վզիկ, վուլվա, անընդհամ հեշտոցի ու նաև P16-ը առաջացնում է բերանըմպանի քաղցկեղ։ Կատարված հետազոտության արդյունքում օրինակ 2008 թվականի այստեղ պարզ երևում է, որ բերանըմպանի տափակ բջջային քաղցկեղների 22000 դեպքից 19600-ը պայմանավորված է եղել հենց HPV 16-ով եւ 18-ով։ Մնացածը երևի 21-ով։ HPV դրական քաղցկեղները հիմնականում հանդիպում են չծխող, չխմող մարդկանց մոտ մինչև 50 տարեկան հասակի եւ ավելի լավ են բուժվում, քան HPV բացասական քաղցկեղները, որոնք արդեն որպես օրենք լինում են 50 տարեկան եւ բարձր մարդկանց մոտ, ովքեր որ ունենում են 20, 25, 30 անգամ մինչև 50 տարվա ծխելու, ծանր ծխելու անամնեզ եւ ալկոհոլի ստաբիլ օգտագործում։ Մի փոքր սկրինինգի մասին։ Իհարկե չկա ստանդարտ մեթոդ այսօր աշխարհում սկրինինգի բերանի խոռոչի կամ որոշակի մանիպուլյացիայի տեսակներ, որոնք ունեն իրենց դրական եւ բացասական կողմերը։ Իհարկե սկրինինգը առաջի հերթին պետք է սկսի նեղ մասնագիտացված օղակից, որը որ այս դեպքում ստոմատոլոգներն են, որովհետեւ յուրաքանչյուր ստոմատոլոգիական միջամտություն ինքն իրենով սկսվում է ներբերանային զննումից։ Ներբերանային բերանի նախադրան եւ բուն խոռոչի լորձաթաղանթի վիճակի գնահատումից, որից հետո որ նոր անցնում են հիմնական հիվանդությունների վերացմանը։ Նաեւ շատ կարեւոր է նշել այն հանգամանքը, որ տափակ բջջային
ու բերանի խոռոչի քաղցկեղները ավելի տարածված փուլերում հանդիպում է սոցիալապես ավելի ցածր խավում։ Մի շարք հետևություններ կարելի անել դրանից, օրինակ, եթե բոլորը օրեկան գոնե մի անգամ ատամները լվալու ժամանակ թեկուզ իրենց բերանի խոռոչը մի հատ զննեն իրենց սեփական աչքերով, առաջի 100 անգամը չհասկանան ինչա կատարվում, 101-րդ անգամը եթե ինչ-որ մի բան փոխվում է, մարդը կնկատի իր վրա։ Ու կարա դա շատ լավ սկրինինգի մեթոդ լինի։ Մենք ունենք տոլոձին կապույտով ներկման մեթոդը, ունենք ֆլորեսցենտային ներկումը, ունենք էքսֆոլիացիվ ցիտալագիչեսկի քննությունը։ Դրանք բոլորը կարան լինեն ֆալշ դրական կամ ֆալշ բացասական, որը որ բարդացնում է մեր գործը, որովհետև էլի պետքա գնալ բիոպսիայի կամ սպասել հայտնվի ինչ-որ ուռուցք նոր մտածել իր բուժման մասին։ Բերանի խոռոչի մի շարք անատոմիական տարբեր շրջաններ կան, որտեղ որ հանդիպում են մեր ուռուցքները, երկար չանդրադառնանք։ Այս սլայդի հիմնական իմաստը կայանում է նրանում ոչ թե որ T դասակարգումը բոլորը սովորեն, այլ T1 ուռուցքը, որը որ առաջի փուլում է, ինքը մինչև 2 սանտիմետր է, ինչ դժվար է չնկատել բերանի խոռոչում 2 սանտիմետրանոց չլավացող վերք, որ արնաուսում ու ցավում է, ու չդիմել բժշկի, ու սպասել, որ դառնա վերջինը, ու ոչ մեկ էլ ոչ մեկին չկարողանա օգնել։ Միանշանակ մեր ուռուցքների տեսակները այն ուռուցքներից են, որը որ առաջի ու երկրորդ փուլում, այսինքն իրենք տեղային տարածված չեն։ Իրանց բուժումը միանգամայն ավելի հեշտ է ու ավելի արդյունավետ։ Եվ առաջի փուլերում հիվանդության հնարավոր է բուժման հասնել միայն վիրաբուժական ճանապարհով։ Իսկ երրորդ եւ չորրորդ փուլերում տեղային տարածված կամ ռեգիոնալ մետաստազավորված արդեն ուռուցքների դեպքում բուժումը ոչ միշտ կարող է լինել արդյունավետ եւ կտրուկ ազդում է հիվանդի կյանքի, տևողության եւ կյանքի որակի վրա։ Պարանոցի մենեջմենտի մասին երկար չենք խոսա, վիրաբուժական տեխնիկական հարցեր եւ պարանոցային հանգույցների մենեջմենտը, սա իհարկե վիրաբուժական տեխնիկական հարց է, որը որ կախված պարանոցի կլինիկական այն ստատուսից եւ հիվանդի առաջնային ուռուցքի չափսից որոշում է կատարել լիմֆոդիսեկցիա թե ոչ։ Եթե այո, ինչ մասշտաբի։ NCCN-ի պրոտոկոլների վրա երկար կանգ չենք առնի, ստե ուղղակի կարճ ճանապարհը կարող եք տեսնել իմ ասացի, որ T1-2 ուռուցքների ժամանակ ուղղակի վիրաբուժություն ու follow-up։ 3-4-ի ժամանակ այս ամեն ինչը բավականին շատանում է։ Ապրելիության ցուցանիշները։ Բերանի հատակի լորձաթանթի քաղցկեղների ժամանակ T1-2 ուռուցքների առաջ-երկրորդ փուլերում հիվանդության պացիենտների 75%-ն ունեն 5 տարի եւ ավել ապրելիություն։ Ռեգիոնալ մետաստազավորման ժամանակ 40% եւ եթե ունենք արդեն հեռակա մետաստազներ այլ օրգաններում, թվերը իջնում են մինչեւ 25%։ Նույն տրամաբանությամբ լեզվի ժամանակ 85-70-40 եւ բերանըմպանի ժամանակ 60-45-30 սխալ է գնացել։ Հիմա ուզում եմ ուղղակի երկու կլինիկական դեպքի վրա զուտ տարբերությունը նույն ուռուցքի ավելի շուտ ու ավելի ուշ ախտորոշման ու պացիենտի սեփական առողջության հանդեպ վերաբերմունքի տարբերությունով ամփոփենք այս դեպքերը։ Առաջինը, պացիենտը 77 տարեկան կին է, ում ռիսկի գործոնների մեջ կա 20 տարուց ավել կեստուբ ծխախոտի օգտագործում, բայց կա մի հատ ավելի կարևոր փաստ, որը լեյկոպլակիա առկայությունն է լորձաթաղանթի վրա։ Բոլորս լավ գիտենք լեյկոպլակիան համարվում է նախաքաղցկեղային հիվանդություն եւ եթե ունենա շարունակական քրոնիկ տրավմայի ներգործություն իր վրա, ինքը մի օր կարա բերի չարորակ վերափոխման։ Մեր դեպքը կարմիրով նշագրված է լեյկոպլակիայի զոնան, կապույտով արդեն տափակ բջջային քաղցկեղ է մեր ունեցած։ Ոչ մի տեխնիկական բարդություն բուժման համար ավելի հեշտ ու արագ։ Ալվեոլար ելունի հետ միասին ուռուցքի հեռացում ռադիկալ սահմանները պահելով, ռոտացիոն լատ, որը տեխնիկապես բավականին հեշտ է վերին ծնոտի տուբերի շրջանից, գույնի փոփոխությունը կերատինիզացիայի հետ է կապված լորձաթաղանթի, վիրահատվել է մոտավորապես պացիենտը 5 ամիս առաջ։ Եվ երկրորդ դեպքը, սա արդեն
T4 ուռուցք 35 տարուց ավել ծխախոտի օգտագործում 2 տուփ եւ ավել եւ ալկոհոլի ստաբիլ կիրառում 40%-անոց սպիրտերի մասին է խոսքը Ստորին ծնոտի աճ մարմնի շրջանի եւ անկյան քայքայում արդեն ուռուցքով ներբերանային զննման ժամանակ չլավացող մեծ խոց, որը հիվանդի մոտ առկա է արդեն 1 տարի եւ ավել եւ ներվիրահատական տեսքը, թե մենք ինչ ծանր վիրատության մեջով ենք անցնում ծնոտի ռեզեկցիա ուռուցքի հետ միասին ցամիչ մկանի ռեզեկցիա բանոցի լիմֆոդիսեկցիան թողել ենք իհարկե հետո, որովհետև այս պարագայում ես պետք չէր ցույց տալ, բայց կատարվել է։ Վիրահատական դաշտի տեսքը T4 ուռուցքի հեռացումից հետո, ելի փորձել ենք պահպանենք հնարավոր անատոմիական միավորները, թե զգացող, թե շարժող նյարդերը, սնուցող անոթներն ու երակները, եւ ռեկոնստրուկցիա սեփական կողոսկրով։ Մի ամիս հետո հիվանդի ծնոտը օրթոպանտոմոգրամայի վրա ու այս ամեն ինչը ցույց տալու հիմնական նպատակը նա է, որ մեր պացիենտները չսպասեն իրենց դիագնոզների համար։ Եթե ունեն դիագնոզ, տեսնեն, եթե չունեն, փորձեն չունենան չծխեն, չօգտագործեն ալկոհոլ շատ թույլատրվածից եւ փորձել առաջնային օղակը ուժեղացնել։ Առաջնային օղակը ստոմատոլոգներն են հենց պացիենտները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զեկույցի համար։ Հաջորդ զեկույցի համար ամբիոն ենք հրավիրում բժիշկ մամոլոգ Մետաքսան Մկրտչյան, Ուսուցչական ազգային կենտրոն։ Այսօր կխոսենք հեռերկու դրական կրծքագեղձի քաղցկեղի բուժման պետական ծրագրի մասին, որը ունի իր բուժման մարտահրավերներն ու առանձնահատկությունները մեր երկրի համար, մեր աշխատանքային խմբի անդամները։ Նպատակն է ծրագրի ազդեցությունը գնահատել Հայաստանում կրծքագեղձի քաղցկեղի համաճարակաբանական տվյալների վրա, ներառյալ նվազեցնել հեռերկունե ու դրական կրծքագեղձի քաղցկեղով հիվանդների հիվանդացության, հաշմանդամության և մահացության ցուցանիշները բարձրացնելով ապրելիության ցուցանիշը, նպաստել միջին եկամուտ ունեցող երկրներում կրծքագեղձի քաղցկեղի պետական ֆինանսավորմամբ իրականացվող համապարփակ ծրագրերի կարևորությանը և ընդգծել նրանց ներուժը դրականորեն ազդելու հիվանդների խնամքի և ռեսուրսների բաշխման վրա։ Ամբողջ աշխարհում կանանց շրջանում կրծքագեղձի քաղցկեղը ամենահաճախ ախտորոշվող հիվանդություններից էր, չարորակ նորագույնությունների շրջանում 2018 թվականի տվյալներով գրանցվել է մոտավորապես 2 միլիոն նոր դեպք։ Հայաստանում կանանց շրջանում կրծքագեղձի քաղցկեղը գրավում է առաջին տեղը չարորակ նորագույնությունների շարքում։ Վերջին 20-ամյակում ըստ վիճակագրական տարեգրքի տվյալների 2020 թվականի տվյալներով առաջին անգամ հայտնաբերված կրծքագեղձի քաղցկեղով կանանց թիվը կազմել է 1143 դեպք, իսկ արդեն 2021 թվականին 1366 դեպք, ըստ վիճակագրական տարեգրքի տվյալներն են։ Հայաստանը միջին եկամուտ ունեցող երկիր է, որը գտնվում է Եվրոպայի և Ասիայի միջև 29 միլիոն բնակչությամբ, այն ունի մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունք, որը մի փոքր ինչ բարձր է միջին եկամուտ ունեցող երկրների ստորին շեմից։ Առողջապահության պետական ծախսերը կազմում են ամբողջ համախառն ներքին արդյունքի 1.24%-ը, որը միջինից բարձր եկամուտ ունեցողների համեմատ միջինը 4%-ի համեմատ բավականին բարձր ցուցանիշ է համարվում։ Եվ սա զգալիորեն գերազանցում է առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկած առավելագույնը 20%-ը եւ այն գերազանցում է աշխարհի բոլոր մյուս երկրների առողջապահական ծախսերի տեմպերը վերջին 2020 թվականի գնահատականների համեմատ։ Հայաստանում որպես համեմատական միավոր տարածաշրջանի եւ համաշխարհային մակարդակի երկրների հետ համարվում է ցածր միջին զարգացած երկիր։ Այն եղել է Արևմտյան Ասիայի տարածաշրջանում քաղցկեղից ամենաբարձր հաճախականությամբ երկիրը։ Հեռերկու գենի էքսպրեսիան առկա է կրծքագեղձի քաղցկեղի դեպքերի 25-ից 30% դեպքերում եւ հիմնականում ինչպես է տեղի ունենում մի փոքր այդքան չանդրադառնանք ազդեցության հիմնական մեխանիզմներին, հիմնական մեխանիզմը ընկալչային մեխանիզմն է, երբ որ ընկալիչը միանում է լիգանդին, ներբջջային միտոգենների ակտիվացման ֆոնին եւ նպաստում է բջիջների չկարգավորված աճին։ Հիմնական ազդող ընկալչային մեթոդ IGF ուղղ ընկալիչներն են, որոնք որ ակտիվացնում են HER1, HER2, HER3, HER4 ընկալիչները եւ ուղղ ակտիվացման համար անհրաժեշտ է որ լիգանդ ամրանա ընկալչին։
Եվ տրաստուզումաբը ամրանում է հեռերկու ընկալչի 4-րդ դոմենին, որն էլ արդեն նպաստում է հիմնական բջջի մնացած ակտիվացած միտոգեն ուղիների բլոկին։ Տրաստուզումաբը նաև նվազեցնում է հեռերկու նեոարտաբջջային դոմենի քայքայումը կրծքագեղձի քաղցկեղային բջիջներում եւ մինչ բուժումը սկսելը շատ կարեւոր է, որպեսզի բուժող բժիշկը հեռերկուսի կարգավիճակը հաստատի ոչ միայն իմունոհիստոքիմիական հետազոտությամբ, այլև ֆիշ, կիշ եւ սիշ մեթոդներով եւ ԱՄՆ-ի սննդի դեղերի ադմինիստրացիայի կողմից հաստատված են հեռերկուսի իմունոհիստոքիմիական որոշման երկու հիմնական դա կոհերցեպտ եւ վենտանա pathway տեսակները, որոնց ֆոնին 3 հիմնական տարբերակներ են ֆիքսվում, 2+ համարժեք արդյունք եւ տրաստուզումաբով բուժումը կիրառվում է 3+-ի պարագայում, որը որ պետք է անպայման հաստատվի իմունոհիստոքիմիական եւ ֆիշ կիշ հետազոտությունների արդյունքում։ Ռուսկաբանության ազգային կենտրոնը հագեցած է նորարարական ախտորոշիչ գործիքներով եւ ռեագենտներով, կենտրոնի գործիքային մաս է կազմում վենտանա benchmark իմունոհիստոքիմիական սարքավորումը, որը որ կիրառվում է հեռերկու գենի կարգավիճակը որոշելու համար ոչ միայն կրծքագեղձի քաղցկեղի, այլև մնացյալ քաղցկեղների պարագայում։ Հայաստանում հերցեպտինը գրանցված դեղորայք է, որը որ նախկինում հիվանդներին տրամադրվել է ֆինանսական անձնական միջոցներով, ներկայումս 2020 թվականի փետրվարի 8-ից ներդրվել է պետական ծրագիր, ըստ որի ընդհանուր արժեքը նվազեցվել է, որպեսզի պետական համակարգում հեշտությամբ ներդրվի դեղորայքի ներառումը եւ Ռոշ ֆիրմայի հետ պայմանագրի արդյունքում 2020 թվականից սկսած ոչ մետաստատիկ վաղ փուլի կրծքագեղձի քաղցկեղով հիվանդները ստանում են հերցեպտինը անվճար հիմունքներով։ Հրաշքապահության նախարարության տվյալներով 2021 թվականի տվյալներով 690% բուժում է ստացել արդեն անվճար տրամադրվող տրաստուզումաբով։ Ծրագիրը ծրագրվել էր նաև 2024-ից 26 թվականներին հերցեպտինը տրամադրել նաև մետաստատիկ քաղցկեղով հիվանդներին։ Ուզում եմ ներկայացնել աշխատանքային երկու խումբ է ձևավորվել, հետազոտության նյութն ու մեթոդները քննարկվել է Ռուսկաբանության ազգային կենտրոնի փորձվելուծություն է կատարվել, ընտրվել են երկու խումբ հիվանդներ, 100 հիվանդներ, որոնք որ չեն ստացել են քիմիոթերապիա եւ չեն ստացել թիրախային թերապիա, որոնց խոչընդոտ է հանդիսացել ֆինանսական լուրջ բարիերը հերցեպտին գնելու եւ երկրորդ խումբ հիվանդները մոտ 300% 20-ից 22 թվականներին բուժվող հիվանդներ, ովքեր ստացել են պետական ծրագրի շրջանակներում թիրախային թերապիա եւ պլյուս քիմիոթերապիա անտրացիկլինային ռեժիմներով։ Վերլուծության համար առանձնացված խմբերում ըստ պետական ֆինանսավորման ընդհանուր պացիենտների քանակը եղել է 79.5%, որոնցից կան հիվանդներ, որոնք որ ունեցել են դեղի նկատմամբ անհատական անտանելիություն, ընդհատվել է դեղի կողմնակի էֆեկտները հաշվի առնելով, հատկապես կարդիոտոքսիկությունը, որի մասին ես ստորև կխոսեմ։ Տվյալ հետազոտության մեջ ընդգրկված հիվանդների պացիենտների ընդհանուր թվի մեջ կարևորագույն շեշտը դրվել է ընդհանուր ապրելիության ցուցանիշների վրա։ Տեսնում եք սլայդի վրա, որ համատական համատություն է իրականացվել 16-19 թվականների չստացած թիրախային թերապիա հիվանդների եւ 20-ից 22 պետական ծրագրում ներառված հիվանդների մեջ եւ ակնհայտ է ընդհանուր ապրելիության միջին ապրելիության ցուցանիշները։ 16-ից 20 թվականներին 22.8 ամիս, 20-ից 22 41.7 ամիս եւ բավականին 1 ամյա 2 ամյա ապրելիությունները, ինչպես տեսնում եք, 96%, 86% սահմաններում են։ Ընդհանուր ապրելիության ցուցանիշներից զատ ուզում եի կանգ առնել նաև NCCN-ի տվյալների վրա, քանի որ ըստ պետական ծրագրի Աշապահության նախարարության տվյալները ներառել են միայն վաղ փուլի կրծքագեղձի քաղցկեղով հիվանդներին, ովքեր ստացել են եւ այն հիվանդները, ով եղել է հորմոն դրական եւ հերդրական ուռուցք, ստացել են 0.6 սանտիմետրից սկսած ուռուցքների պարագայում, իսկ հորմոն բացասական եւ հերդրական կրծքագեղձի քաղցկեղով հիվանդների պարագայում գրեթե բոլորը վաղ փուլի բոլոր հիվանդները ստացել են թիրախային թերապիա, եթե չեն ունեցել բուժման հետ կապված որևէ հակացություններ։ Եվ քիմիոթերապիայի ռեժիմները ուղղակի թեթև անդրադարձ դրա հետ կապված բոլորիս հայտնի ռեժիմները հիմնականում
այս ուսումնասիրության ակնկալվող արդյունքներից մեկն այն է, որ ապացույցներ տրամադրվի աջակցելու պետական ֆինանսավորվող ծրագրին, կոնկրետ դեպքում հերդրական կրծքագեղձի քաղցկեղի բուժման պետական ծրագրին անդրադարձը կատարելով, ուսումնասիրությունը կարող է ընդգծել նմանատիպ ծրագրերի իրականացման անհրաժեշտությունը ցածր եւ միջին եկամուտ ունեցող երկրներում, հասանելիությունը ֆինանսական խոչընդոտները, որոնք որ բավականին լուրջ խնդիր են մեր երկրի համար։ Հետազոտությունը կարող է նպաստել հեռերկու էքսպրեսիա եւ կլինիկոպաթոլոգիական առանձնահատկությունների միջև փոխկապակցվածության ավելի հստակեցմանը, ինչը կարող է օգնել բարելավելու այս հիվանդության ախտորոշման եւ բուժման ռազմավարությունը։ Անվճար դեղով ապահովման շնորհիվ ունենք ապրելիության բարձրացում, լիարժեք առողջացման հնարավորություն, մետաստազների առաջացման նվազում, կյանքի որակի բարձրացում եւ մահացության նվազում կներեք։ Ուզում եի անդրադարձ կատարել նաև դեղի հիմնական կողմնակի էֆեկտին, կարդիոտոքսիկությանը, որը որ բավականին լուրջ կողմնակի ազդեցություններից է եւ դեպքերի 2-ից 7% դեպքերում, 2.1% դեպքերում ըստ մեր հետազոտության սրտային դիսֆունկցիայի հետ ենք հանդիպել եւ սրտային կանգային անբավարարության, որը որ պատճառ է հանդիսացել դեղի ընդհատման։ Հիվանդների մոտ 10%-ի մոտ սրտային խնդիրների պատճառով զարգանում է դեղորայքային անտանելիություն եւ պետք է քննարկել արդյոք ռիսկը սրտային խնդիրների ավելի մեծ կարող է լինել, քան ռեցիդիվի կանխարգելումը, եթե հիվանդ ունենա սրտային խնդիրներ։ Կարդիոմիոպաթիաների առումով ռիսկը էլ ավելի է մեծանում եւ տրաստուսումաբը համակցում են բնականաբար անտրացիկլինային շարքի քիմիոթերապևտիկ պրեպարատների հետ։ Եվ մի փոքր անդրադարձ մետաստատիկ քաղցկեղով հիվանդներին, քանի որ նշեցի, որ 2024 թվականին պլանավորվում է մետաստատիկ կրծքագեղձի քաղցկեղով հիվանդների նույնպես ներառել պետական ծրագրի շրջանակներում։ Տեսնում եք, մի քանի թրայլներ եմ առանձնացրել, որտեղ ակնհայտ է, որ մետաստատիկ քաղցկեղով հիվանդներին ռեցեպտին տրամադրելու պարագայում բավականին երկար ընդհանուր ապրելիության ամիսներ ենք երկարացնում, որը որ պետական համակարգով կարող է նպաստել աշխատունակ կոնտինգենտի հետ վերադարձին դեպի աշխատանքի հատված։ Տեսնում եք ակնհայտ տարբերությունը, որ գլխուեղի մետաստազների պարագայում բավականին էֆեկտիվ է եւ տեղի ունեցել հերցեպտինի ֆոնին բավականին լավ էֆեկտ բուժման վերջնաժամկետում։ Եվ ուզում եմ ելույթս փակել այն հարցով, որ այս ուսումնասիրության ակնկալվող արդյունքներից մեկն է պետական ծրագրի ներդնել եւ աջակցել պետական ծրագրին, քանի որ հետազոտության արդյունքում իհարկե հետազոտությունը փոքրիկ հետազոտություն է, բայց ակնհայտ է, որ ընդհանուր ապրելիության եւ առանց հիվանդության ապրելիության ցուցանիշները բավականին բարձր են դեղորայքի ընդգրկման հետ միասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ունենք հարց կարծես։ Հարց ունենք։ Այո, կլինիկական փորձարկումներով եւ իհարկե գրականության տվյալներով պերտուզումաբի ներառումը իհարկե կնշեն մեր հարգարժան քիմիոթերապևտները, ես որպես վիրաբույժ կարող եմ ասել, որ բավականին էֆեկտիվությունը բարձրանում է պերտուզումաբի միակցման, բայց քանի որ պերտուզումաբի պարագայում նույնպես տարաբեռնվածություն ընկնում է հիվանդների վրա եւ նույնպես ֆինանսական լուրջ բարիեր է, հիմնականում պետք է բնականաբար հիվանդների ֆինանսական մասի հետ նշանակալի ցանկալի է։ Նույն կերպ չի անդրադարձել լինում, մեխանիզմը ուրիշ կերպ է լինում պերտուզումաբի պարագայում, բայց էֆեկտիվությունը ավելի բարձր է, քան սրտային խնդիրների պարագայում, ինչպես նշեցի տրաստուզումաբի պարագայում, դիսֆունկցիայի պարագայում ավելի քիչ է, բայց դրանք իրար լրացնող դեղորայքներ են, ոչ թե իրար փոխարինող, ամբողջ հարցը դրանում է։ Սրտային դիսֆունկցիայի պարագայում տոկոսայնությունը էլի կազմում է 2.1-ից մինչև 7%։ Գրեթե 9%, այո։ Ոչ, առանձին զուգակցման պարագայում, այո։ Այլ հարցեր։ Եթե չկան այլ հարցեր, անցնենք հաջորդ զեկույցին, Բագրատ Լալայան, թեման ուռուցքաբանության ոլորտում նորարարական կլինիկական փորձարկումների ապագան։ Շնորհակալություն այս հնարավորության համար, ինչե որ սլայդերը արդեն կան։ Ես իհարկե ներկայացնում եմ այս պահին Միացյալ Նահանգները, բայց իմ
կրթության եւ իմ աշխատանքային կարիերան հիմնականում անցել է Հայաստանում եւ ես ուրախ կլինեմ ներկայացնել իմ զեկույցը հայերեն, բայց ներող եղեք, մեկ-մեկ կարող օգտագործեմ անգլերեն տերմինները, որովհետեւ շատ դժվար է թարգմանել, մանավանդ երբ խոսքը գնում է ինովացիաների մասին։ Այսպիսով հիմա կխոսանք, թե ինչ նոր կրիտերիաներ կան օնկոլոգիայի դաշտում ինովացիոն կլինիկական հետազոտությունների նկատմամբ, եւ ես կուզենայի շնորհակալություն հայտնել նաեւ Սյուզանին, որովհետեւ ինքը շատ լավ այսօր բացեց այդ թեման, ներկայացրեց, դա հսկայական թեմա է եւ իհարկե շատ կարեւոր թեմա է եւ մենք հիմա շատ լավ համագործակցում ենք եւ կշարունակենք մեր համագործակցությունը, բայց ինչպես դուք լսեցիք, ինչ հսկայական փոփոխություններ են տեղի ունենում օնկոլոգիայում, եթե համեմատենք 90-ական թվականները եւ 2022-23 թվականները։ Եթե անցյալում մենք կարծում ենք, որ կա ընդամենը մի հիվանդություն, ասենք թե կրծքագեղձի քաղցկեղ կամ թոքի կամ արգանդի, այսօր մենք ունենք բազմազան եւ բազմաթիվ հիվանդություններ կապված մոլեկուլար, հիստոլոգիական կամ գենետիկ մուտացիաների հետ կապված տարբեր տեսակներ, հա։ Դա լոկացիան կարևոր չի, կարևոր են իսկապես բիոմարկերները եւ բոլոր այդ մոլեկուլար դիագնոստիկ տվյալները, որ մենք ստանում են։ Այդ իսկ պատճառով բուժումն էլ դառնում է շատ բազմազան եւ թիրախային, պերսոնալիզացված եւ այսօր հենց նոր նշվեց տրաստուզումաբի մասին, ես շատ ուրախ եմ, որ այսօր տրաստուզումաբը արդեն հասանելի է որոշ հիվանդներին, ես որտեղ ղեկավարում էի Ռոշ ընկերության ներկայացությունը Հայաստանում, այդ ժամանակ էի շատ աշխատում, որ ավաստինը, տրաստուզումաբը, ռիտուքսիմաբը հասանելի լինեն մեր հիվանդների համար, շատ էի աշխատում, ուրախ եմ, որ վերջապես մենք այսօր ունենք, բայց նաև ասեմ, որ աշխարհում Միացյալ Նահանգներում մենք արդեն շարժվում ենք այս մոնո հակամարմիններից դեպի կոմբինացված պրեպարատներ, ինչպիսին են ADC-ները, հա, antibody drug conjugates։ Այսօր գոյություն ունեն տրաստուզումաբ դերեկտուքսանը, այսօր կա սազիտուզումաբ գովիտեկանը եւ այլն, եւ ես հույսով եմ, որ բոլոր այդ ինովացիոն դեղամիջոցները հասանելի կլինեն մեր հիվանդներին ոչ թե 20-25 տարի հետո, ոնց որ հիմա տրաստուզումաբը, երբ արդեն կան ջեներիկներ, բիոսիմիլարներ ամբողջ աշխարհում, իսկ մեզ մոտ նոր ապահովում են հիվանդները։ Դա շնորհիվ շատ լավ է, շնորհակալ ենք մեր պետությանը, բայց հույսով ենք, որ մեր հիվանդները չեն սպասելու 20-25 տարի, մինչև որ ինովացիոն պրեպարատները հայտնվեն Հայաստանում։ Հիմա անցնենք բուն թեմայի։ Տեսեք, ինչ խնդիրներ մենք այսօր ունենք։ Չգիտեմ, դուք որպես օնկոլոգներ գիտեք դա թե չէ, բայց 60-70% բոլոր կլինիկական հետազոտությունների, որոնք անցկացվում են աշխարհում, այսօր օնկոլոգիայի դաշտում են։ Մնացած բոլոր թերապևտիկ դաշտերին հասնում է 30-40%։ Դուք պատկերացնում եք, թե ինչքան օնկոլոգիան կարևոր է եւ ինչքան մեծ ուշադրություն են դարձնում նաեւ դեղագործական ընկերությունները եւ այլն։ Ես ինքս ներկայացնում եմ ASI դեղագործական ընկերությունը, ճապոնական, Ամերիկայում, ես գլխավոր բժշկական տնօրեն եմ օնկոլոգիայի դաշտում եւ ձեզ ասեմ, որ հսկայական ներդրումներ են արվում մանավանդ այն քաղցկեղների նկատմամբ, որոնք իհարկե շատ արդիական են եւ կարեւոր են, ինչպես կանանց օնկոլոգիան, գինեկոլոգիական օնկոլոգիան, թոքաբանությունը եւ այլն։ Բայց մենք ինչ խնդիր ունենք։ Ընդամենը 5% այն պոտենցիալ դեղամիջոցների, որ մտնում են առաջին ֆազան կլինիկական հետազոտությունների, հասնում են գրանցման փուլին։ Ընդամենը պատկերացնում եք 5%, 95%-ը չեն հասնում դրան։ Բացասական արդյունքների պատճառով։ Եվ ինչ է ստացվում, երբ մենք ունենում ենք այդպիսի բարձր անհաջողության, ուրեմն տոկոս եւ երկարաժամկետ կլինիկական հետազոտություններ տարիներով, դա զգալիորեն բարձրացնում է իհարկե ֆինանսական ծախսերը եւ այլն, եւ դա որոշակի չափով ազդում է դրա վրա, որ շատ կարեւոր դեղամիջոցներ շատ ուշ են հասնում հիվանդներին։ Բացի դրանից, զգալիորեն այսօր խնդիր կա փաստաթղթերի հետ։ Երկու անգամ շատացել են պահանջները կապված, ասենք թե պրոտոկոլների հետ փոփոխությամբ, այն որ մենք ասում ենք վարիացիաներ, նոր ադենդումներ եւ այլն, եւ այդ ամեն ինչը պետք է հաստատվի պետական մարմինների կողմից, դեղգործակալությունից, էթիկական կոմիտեի կողմից եւ այլն, եւ դա նորից երկարացնում է ժամկետները։ Եվ ինչ կարելի է այստեղ անել։ Միացյալ Նահանգների դեղգործակալությունը, FDA-ը, որը աշխատում է իհարկե շատ ակտիվ համագործակցության մեջ համապատասխան ասոցիացիաների հետ, բժշկական ասոցիացիաների հետ, հիվանդների ասոցիացիաների հետ, դեղագործական, բիոտեխնոլոգիական ընկերությունների հետ եկել են որոշակի առաջարկներով։
Եվ այդպիսի առաջարկները 5-ն են։ Ինչպես մենք կարող ենք բարձրացնել էֆեկտիվությունը կլինիկական հետազոտությունների։ Առաջինը, Միացյալ Նահանգները երևի միակ այսօր երկիրն է, որտեղ նույնիսկ երկրորդ ֆազայի, իսկ եթե դուք հիշեք Սյուզանի հետազոտությունից, երկրորդ ֆազան դա ավելի սահմանափակ հիվանդների քանակ է եւ հիմնականում այդ ֆազայում որոշվում է օպտիմալ դոզան եւ տանելիությունը։ Բայց Միացյալ Նահանգներում որոշակի դեպքերում երկրորդ ֆազայի պոզիտիվ արդյունքների վրա դեղամիջոցը կարող է ստանալ ժամանակավոր գրանցում եւ հիվանդները անմիջապես կարող են ստանալ բուժումը, բժիշկները կարող են նշանակել եւ ուրեմն ապահովագրական ընկերությունները իհարկե փոխհատուցում են այդ ծախսերը, հա? Դա շատ մեծ առավելություն է այդ որոշումը, որ երկրորդ ֆազայի հիման վրա որոշակի դեղամիջոցներ եւ ասեմ այդ արագացված գրանցումը 85% դեպքերում գործում է օնկոլոգիական դեղամիջոցների համար, 15% այլ դեղամիջոցների համար։ Բայց վերջին ժամանակները նաև կան որոշակի խնդիրներ, որովհետև միշտ չէ, որ երկրորդ ֆազայում, երբեմն մենք երկրորդ ֆազայում տեսնում ենք պոզիտիվ արդյունքներ, երրորդում արդեն կան որոշակի խնդիրներ արդյունավետության կամ տանելիության հետ, կամ մենք հայտնաբերում ենք նոր շատ կարևոր բացասական էֆեկտներ, որոնք փաստորեն կարող են ազդել ապագա գրանցման վրա։ Դրա համար նաև խորհուրդ է տրվում երկրորդ ֆազային զուգահեռ սկսել երրորդ ֆազայի, то есть հաստատող կլինիկական հետազոտություն, որտեղ արդեն մասնակցում են մեծ քանակի հիվանդներ։ Իհարկե նաև շատ կարևոր է, որ այդպիսի խորհուրդ կա, որ երկրորդ ֆազայի ընթացքում պետք է որոշվի արդեն վերջնական դեղաչափը, դոզան եւ երրորդ ֆազա արդեն հիվանդներ ընդգրկվեն արդեն հաստատված դոզայով, դա կրկին կրճատում է, ինչպես դուք հասկանում եք, ամբողջ ընթացքը, հա, կլինիկական հետազոտության։ 4-րդ, 5-րդը վերաբերվում է հիվանդներին, դա էթնիկ խմբերի, ուրեմն իհարկե պետք է ավելի ակտիվ ընդգրկել կլինիկական հետազոտություններում, մանավանդ դա մեծ խնդրեմ է Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, շատ այլ երկրներում, հիմնականում երևի ինձ կարող է նորից Սյուզանը կամ Դեյվիդը ուղեն, բայց ինչքան ես գիտեմ 80%-ից ավել հիվանդները, որ մասնակցում են կլինիկական հետազոտություններում Միացյալ Նահանգներում, դրանք սպիտակ են։ Հա, փաստորեն այլ պոպուլյացիաները շատ ավելի քիչ են ներկայացված եւ դա մեծ խնդիր է։ 5-րդը հնարավորություն տալ, որ տարիքով հիվանդները մասնակցեն։ Կրկին ռանդոմիզացված կլինիկական հետազոտություններում մենք ուզում ենք ամեն ինչը ստանալ իդեալական եւ դրա համար համապատասխան ընտրում ենք ավելի լավ, ավելի հարմար կարելի ասել տարիք, ավելի երիտասարդ հիվանդներ եւ այլն, եւ դա որոշակի չափով դիսկրիմինացիա է ենթադրում տարիքով հիվանդներին։ Իսկ հիմա կյանքը երկարացել է, բոլոր ուզում են ապրել երկար եւ տղամարդը կամ կինը 80 տարեկանում դեռ ուզում են մասնակցել կլինիկական հետազոտության մեջ եւ ստանալ այդ հույսը, որ իրենք կարող են ավելի երկար ապրել եւ տեսնել իրենց թորնիկներին եւ այլն։ Սրանք այն խնդիրներ են, որը փորձում է լուծել FDA-ը եւ շատ կարճ ես ձեզ ներկայացնեմ այդ երկու օրինակը։ Սա մի քիչ ավելի նու կասեի հին մոդել է, երբ մենք տեսնում ենք կլասիկ երկրորդ ֆազայի կլինիկական հետազոտություն, երբ մենք հասնում ենք որոշակի կետին, երբ մենք կարող ենք վերլուծել ուրեմն պատասխանը բուժման, քանի տոկոսը հիվանդների պատասխանել են բուժման, overall response rate, հա, անգլերեն, եւ ըստ դրա ընկերությունը կարող է դիմի նույնիսկ արագացված գրանցման այս ֆազայի վրա, եթե իհարկե պատասխանը բուժման բավականին տպավորիչ է։ Առավելությունը նմանատիպ, ասենք թե ռանդոմիզացված կլինիկական հետազոտության երկրորդ ֆազայի, որ նույնիսկ եթե պատասխանը բուժման վրա չի եղել բարձր, բայց կլինիկական վերջնական կետերը, հա, օրինակ ոնց որ progression free survival, overall survival, դա առանց պրոգրեսիայի ինտերվալը կամ մահացությունը եւ այլն պոզիտիվ են, ապա կրկին այդ դեղամիջոցը կպահպանի իր նախնական գրանցումը։ Դրանք առավելություններ են։ Նեգատիվ կողմը, որ դուք ունեք քիչ հիվանդ, քիչ ստատիկ տվյալներ եւ իհարկե այստեղ կան ռիսկեր եւ կան ռիսկեր նաեւ ռեգուլատորի համար, որովհետեւ օգտվելով այս հնարավորությունից շատ ընկերությունները դիմում են արագացված գրանցման, բայց հետո երրորդ ֆազան սկսում է դրանից հետո տևում է երկար 3-4 տարի, հետո պարզվում է, որ կան խնդիրներ, պետք է կանգնացնել ամբողջ գրանցումը եւ այլն։ Եվ դրա համար եկել են այս մոդելին, դա կոչվում է overlapping trials, եւ դու նորից երկրորդ ֆազայի ընթացքում դեռ կարող ես դիմել արագացված գրանցմանը, բայց պետք է զուգահեռ սկսես նաեւ հաստատող երրորդ ֆազայի կլինիկական հետազոտությունը, փաստորեն ժամանակ չեն կորցնում։ Եվ նույնիսկ եթե մենք արդեն ստանում ենք այդ դեպքում
ժամանակավոր գրանցումը, ապա միանգամից հիվանդները անցնում են երկրորդ կլինիկական ֆազայի ժամանակ եւ փաստորեն մի քանի տարի հետո մինչև 2 տարի, եթե դա զուգահեռ է գնում, մենք ստանում ենք վերջնական արդյունքները։ Մենք ստանում ենք իսկապես արդեն ավելի ապացուցված տվյալներ կարճ ժամանակում եւ դա պահպանում է եւ գումարը եւ հնարավորություն է տալիս ավելի շատ հիվանդներին ընդգրկվել այդ հետազոտության մեջ եւ ստանալ արդյունավետ բուժում։ Երկու բառ ուրեմն էթնիկ խմբերի մասին, որը իհարկե միգուցե Հայաստանում այդքան կարևոր չի, երևի մեզ մոտ մենք կարող ավելի աշեն, քանի գյումրեցի, քանի տաշերցի, քանի ջևանցի է ընդգրկվել հետազոտությունների մեջ, բայց Միացյալ Նահանգներում շատ կարևոր է։ Տեսեք, սա որպես օրինակ, սա հակահիպերտենզիվ պրեպարատների հետ կլինիկական հետազոտություն է։ Երկու դեպքում էլ աֆրոամերիկացիները, սև էթնոսը, պոզիտիվ էր, то есть այդ բուժումը օգտակար էր, աշխատում էր, բայց մի հետազոտության մեջ մասնակցել ընդամենը 15%, մյուսում 1%։ Եվ ինչ է ստացվում հետաքրքիր է, ապագայում երբ այդ դեղը արդեն հասանելի է լինում, գրանցվում է, ապա աֆրոամերիկացիները կասկածում են նայում այդ դեղամիջոցին եւ հրաժարվում են բուժումից, որովհետեւ մտածում են, որ 1%-ը շատ քիչ է եւ ապացույցներ չկան։ Փաստորեն դա ազդում է բուժման նկատմամբ հակվածության եւ ուրեմն հավատքի վրա։ Դրա համար այսօր սա խնդիր է եւ բոլոր այսօր ընկերություններից պահանջում են, որ ունենան հատուկ խմբեր, որոնք աշխատեն դրա վրա եւ ասենք թե մեր ընկերությունում, ASI ընկերությունում, բայց նաեւ մեր գործընկերություններում, Merck-ում, Bristol Myers Squibb, Pfizer-ում եւ այլն կան այդ խմբեր, որոնք այսօր փորձում են այդ տոկոսը յուրաքանչյուր կլինիկական trial-ում հասնել 20-25%-ի։ Եվ իհարկե մենք պետք է հնարավորություն տանք նաև հիվանդներին մասնակցել այդ հետազոտությունների մեջ։ Դա կոչվում է դեցենտրալիզացված կլինիկական հետազոտություններ, երբ այսօր եթե օրինակի համար կլինիկական հետազոտություն արում, ասենք թե Կոլումբիայի համալսարանում, հիվանդները պետք է գան ֆիզիկապես հասնեն այնտեղ բոլոր ստուգումների համար, դիագնոստիկայի համար, լաբորատոր աշխատանքների հետ, հանդիպեն բժիշկին եւ այլն։ Իսկ դա խնդիր է, մանավանդ կոവിഡ്ի ժամանակ եւ կոവിഡ്ից հետո եւ այլն։ Եվ այսօր առաջարկ կա, որ հնարավորություն ստեղծվեն հերակար, ասենք թե այդ բժշկության, տելեմեդիցինայի հնարավորությամբ, որպեսզի հիվանդները կարողանան տարածության վրա անեն, կամ էլ լինեն լաբորատորիաներ, որ հաստատվեն կենտրոնի կողմից, գտնվեն այդ հիվանդի, ասենք թե քաղաքում կամ գյուղում եւ այլն, եւ իրենք կարող են հանձնել այնտեղ բոլոր, ասենք թե անալիզները եւ այլն, եւ արդեն հիմնական կենտրոնը ստանա այդ բոլոր տվյալները։ Դրա վրա հիմա շատ ակտիվ աշխատում են, որպեսզի այդ դեցենտրալիզացիան բերի, որ կլինիկական հետազոտությունը իսկապես արտահայտի պոպուլյացիան, այլ ոչ թե ընտրված խմբերին, որտեղ դա մեզ համար շատ կարևոր է։ Եվ ինչպես Սյուզանը նշեց, պետք է արվեն նաև real world հետազոտություն է, դա ռեալ պրակտիկայի հետազոտություն։ Դա գիտեք ինչ է նշանակում, եթե ձեր բոլոր կենտրոնում, մեր ազգային կենտրոնում եւ բոլոր, ասենք թե օնկոլոգիական բաժանմունքում Հայաստանում լինի էլեկտրոնային բժշկություն եւ ենթադրենք հետազոտական խումբը, օրինակ ես կամ ինչ որ գոլեգաներս, մենք ձեր կոմպյուտերային տվյալները ստանանք 5 տարվա բուժման պատմություն ձեր հիվանդների եւ դրա վրա մենք վերլուծենք, թե ինչքես օրինակ տրաստուզումաբի էֆեկտիվությունը Հայաստանում 5 տարվա մեջ իրական կլինիկական պրակտիկայում կամ տանելիությունը կամ արդյունավետությունը։ Ոչ թե մենք համեմատենք այն ինչ որ գիտենք տրաստուզումաբի մասին ըստ կլինիկական հետազոտությունների տվյալների Միացյալ Նահանգներում, այլ երկրներում, այլ կոնկրետ կիմանանք ինչպես է աշխատում Հայաստանում։ Իսկ ինչու է վատ աշխատում ռեալ կյանքում։ Միգուցե ճիշտ չենք օգտագործում, սխալ դեղաչափ ենք օգտագործում, միգուցե ոչ ճիշտ հիվանդներ ենք ընտրում։ Real world հետազոտությունները տալիս են այդ ամբողջ ինֆորմացիան, բայց դրա համար պետք է լինի էլեկտրոնային բժշկություն իհարկե։ Եվ նաև մեր ընկերությունում, ինչպես ասեցի, որպեսզի լուծենք այդ բոլոր հարցերը, մենք շատ ակտիվ աշխատում ենք հիվանդների փաստաբանական խմբերի հետ, patients advocacy, այդ հատուկ խմբեր կան, որ պաշտպանում են հիվանդների շահերը եւ շատ մեծ ազդեցություն են ունենում են այսօր պրոտոկոլների, ուրեմն դիզայնի վրա, կլինիկական հետազոտությունների, ինչպես հիվանդները, եւ իհարկե մենք փորձում ենք շատ մեծ դեր խաղանք կրթական ծրագրերում եւ այսօր մենք առավոտյան կլոր սեղան ենք ունեցել նվիրված կլինիկական հետազոտությունների ապագային Հայաստանում եւ նաեւ առաջարկով ենք եկել, որ Հայաստանում պետք է ստեղծվի Հայաստանի կլինիկական հետազոտությունների ասոցիացիա, Armenian Association of Clinical and Translational Research, որը կկարգավորի եւ կոորդինացնի այդ ամբողջ արտաքին աշխարհի հետ, մեր հետազոտողների հետ կապերը, կազմակերպի կրթական ծրագրերը եւ որ Հայաստան գան իսկապես մեծ ընկերությունները եւ Հայաստանի
դերակատարությունը կլինիկական հետազոտությունների աշխարհում զգալիորեն բարձրանա։ Եվ մենք դա անում ենք առաջին հերթին մեր հիվանդների համար, որտեղ հավատացեք, դա նշանակում է, որ այն հիվանդները, որ այսօր հույս չունեն հնարավորություն ստանալու ժամանակակից պրեպարատներ եւ այլն, կլինիկական հետազոտությունների շնորհիվ կարող են ստանալ այդ շանսը եւ այդ հնարավորությունը։ Եվ հավատացեք, եթե Միացյալ Նահանգները զբաղեցնում է առաջին տեղը իսկ կլինիկական հետազոտությունների, հետո Ֆրանսիան, հետո Կանադան, Չինաստանը եւ Գերմանիան, պետք չի ասել, որ կարող է մենք էքսպերիմենտալ երկիր ենք, գալիս են իր էքսպերիմենտ են անում, ինչպես ասում են։ Ոչ։ Լավագույն ամենազարգացած երկրները իսկապես շատ մեծ տոկոս է կազմում այնտեղ կլինիկական հետազոտությունների ուրեմն այդ քանակը։ Դրա համար ես մաղթում եմ մեզ բոլորին հաջողություն եւ առողջություն բոլոր հիվանդներին եւ ձեզ շատ շնորհակալություն ձեր առօրյա աշխատանքի համար։ Ես պատկերացնում եմ ձեզ ինչքան դժվար է աշխատել նաեւ այս պայմաններում եւ դուք չեք կարող կիրառել բոլոր այդ միջոցները, որ դուք գիտեք, որ կան, բայց սահմանափակ եք։ Շնորհակալություն ձեր աշխատանքի համար։ Շնորհակալություն պարոն Լալայան, շնորհակալություն զեկույցի համար։ Կան հարցեր դահլիճում։ Չունենք հարցեր, շնորհակալություն ձեզ։ Հաջորդ զեկույցի համար ամբիոնի մոտ հրավիրում ենք Նորա Փաշայանին, քաղցկեղի կիրառական գիտահետազոտությունների պրոֆեսոր UCL London։ Ռիսկերի ստրատիֆիկացիա քաղցկեղի սկրինինգների ժամանակ։ Okay, thank you. Եվ Երանի կարենայի ես ալ հայերենով ներկայացնել, բայց կներեք, որ այսօր անգլերեն բերելա։ Կրնալալ մի քանի անգամ ետ հաջող եմ հոսք, կրնամ։ Այսօրվա need to be the risk stratified screening. So I'll be looking into what is risk stratified screening, how this can improve the benefit and harm, why do we need a risk stratified screening, and some aspects of implementation. First, I'll start to say what is risk stratified screening. So let's look into our population. This is a population is based on women in Canada. And here we've estimated their 10-year absolute risk. This is where we have their 10-year probability of having breast cancer. And we see this by age, and of course the colors represent each of the risk level. So what we do, we have our population. We assess the risk of everyone in the population. And once we've done the risk assessment, for example, you can see, let's look into a woman age 60, where we see therefore the average risk of a woman in age 60, they have a 3 to 4% is their 10-year risk. Whereas if you look into here, once we've done the risk assessment, there are some women who have a risk as low as 1%, and there are others as high as 10%. So there is a tenfold difference in the population with the risk varies. So that's why what we do after risk assessment, we group the population into different risk levels. In this particular example, in Canada, we're working on having 3 risk levels, and then we tailor our risk screening accordingly. So we start at an earlier age, and we screen more often for those at a higher risk level, versus those who have a lower risk level will start at a later and less frequently. Okay? So as simple as it looks, but still there are so many questions yet. One is we need to clarify which risk factors are we going to assess, and when should we do the risk assessment, at what age, and if we are going to include risk factors that change over time, for example, if we're including family history or for example, smoking or other factors that change over time, which means we need to do the risk assessment repeatedly. And then the question is how often we should do. And then another question is how we should be collecting this risk information at a population level. Now, again, another question about the risk stratification. How many risk groups shall we have? And in Canadian setting, the working is in 3 risk groups. Why not 4? Why not 2 groups? And then we need to decide what is the risk threshold to define the risk groups. And a very important question is coming is which strategy to which group, but also why we are doing this. What is we're trying to optimize by having a risk-based screening? Is it the cost effectiveness? Is it the benefit-harm ratio? And accordingly, we'll have the threshold to decide. And how to organize a risk-based screening program. Now, all these questions about how, when, and where will define our screening program, and this will define whether the program is going to be effective,
effective in reducing cancer deaths. It will be value for money. It's feasible to run in your setting, and whether it will be acceptable both to the public and to the healthcare professionals, and whether it can be available equitably in the sense that we would not create more inequalities by having this type of program. Now, of course, this doesn't happen in silo. We need the research evidence on this, but also we need the resources, whether it's on manpower, the training about understanding risk. Also, we need the risk assessment technologies or so, for all the resources. And then it depends on also, you need to take into account the societal values and preferences. So if you're going to be screening more or screening less, it depends on how people look into screening, whether this will be accepted or not. It also depends on the healthcare system. For example, if there is an existing program and you're going to modify, it's different than if you're going to set up a new program. And of course, how flexible is the system? Therefore, how easy is when the new technologies or new discoveries come, you're able to modify the program versus it's going to be very much dogmatic, and this is the way we do and we can't change. These flexibilities are important considerations. For our risk assessment, part of it includes genetics. And in genetics, what I mean, there are two types, if I can group them. One is we have, for example, looking into breast cancer, we have the pathogenic variants or mutation. For example, if we have a BRCA mutation, in breast cancer they account for around 15% or so of the genetic risk. But also there are the common genetic variants. So these are not mutations, these are normal variations, like the hair, the color of hair, which is we all have different, and this is not a good or bad thing. But it happens that there are some of these variants are associated either with an increase in risk of having, in this particular case, cancer, or they could be protective, they could be lower risk. So what we do is, if we combine all these risk factors together, we calculate what we say a polygenic risk score, and this will help us in stratification. If I look to prostate cancer, the polygenic risk score is, for polygenic risk score, there are 269, and I believe the paper is coming up for 469 common variants. So basically, you're combining all this into a risk score. Now, what we do is, if you're going to study the distribution of the risk in the population, basically we're looking what is the risk level and how common it is, the frequency. This is a distribution, is a normal distribution in population. And if you look into people who have a cancer, the distribution again is the same shape, except the curve is shifted to the right. They are higher risk. So for a given risk level, what we say, what proportion of the population will be above this risk level or below it? And then also we can say, for a given risk level, what proportion of the cancer cases we could identify. For example, if you take in this example, therefore for 30% of the population, you could identify 55% of the cancer cases, instead of identifying 30% and so forth. So let me give you an example about breast cancer. So in breast cancer, there are other risk factors. So there are what we call them epidemiological risk factors. For example, if you look into age of menarche, age of menopause, number of childbirth, whether they have done breastfeeding, and also there is family history and looking into obesity or body mass index, and use of, therefore, alcohol is another factor, hormone replacement therapy, and so forth. So if we combine all this effect, we can look how good it is in differentiating someone who has a cancer versus not having a cancer. So this estimate is the area under the curve. So area under the curve, 1 is a perfect discrimination. 0.5 is, it's like a toss of a coin. It doesn't differentiate at all. So if you combine all these risk factors together, we get area under the curve of 0.59. Okay? So if you add currently the best genetic polygenic risk score is based on combining 313 common genetic variants. And if you just use them, we can see that therefore it does a better discrimination than collecting all this information. Now the genetic issue needs to be done one-off because it doesn't change over time.
But if you combine everything together, you get even better discrimination. And if we add the orange line, if we add how dense the breast looks under the mammogram, which is an important risk factor, we could see that it's even better discrimination. So it all depends on, therefore, how much we can add and whether the facilities are there to add to collect this information and what trade-offs we would accept. So basically, if you look into here, how does it help us? If I would do 50% of the population in this case, if I haven't done any risk stratification, in 50% population, theoretically, you would expect to see 50% of the cancer cases. If you combine everything else, you would expect to see almost 78% of the cancer. So if you screen 50% population, you already identify 78% of the cancers. And therefore, the more risk factors you add, you see that the shape of the curve becomes wider. Well, how does it help us? It helps us to identify more people who would be at the end of the very high risk, or people who would be at a lower, very low risk, to decide what to do. And of course, the more risk factors you include, the better the shape of the curve, better risk stratification, but also it's the trade-off of the logistical difficulties of collecting all this information. But also it helps us not only for looking in distribution, but it can help us in deciding an age of starting our screening. So let's look into the risk distribution. We have 5 groups, and we're looking into, by the x-axis, the age, and we're looking into the 10-year absolute risk of having cancer. So the dark blue one, okay, let's look into a threshold. The red line, this baseline, is a threshold. So this is an example I take from the UK. We screen from age 50. A woman at age 50, an average woman, would have a risk of 10-year risk of having breast cancer of 2.85%. So if we say, therefore, okay, this is a good threshold to start screening, let's see what happens for the different risk groups. So a woman who is in the highest risk quintile, the dark blue one, they would reach this risk threshold when they are age 41. So perhaps they should need, therefore, they start to have a cancer at an earlier age. So if you start screening them, you could identify screening at an early stage by screening rather than waiting for them to develop clinically. Whereas a woman on average would be an age 53, and there are some women, you can see the pale blue and the yellow, therefore the lower quintiles, they would not reach this risk threshold. So perhaps they don't need to be screened, something to consider. Now, we need to look into, okay, therefore, what is it effective, this method? And there are ongoing personalized breast cancer screening trials. There's the Wisdom trial in the US. We expect to see soon results in a couple of years, I guess, believe. And in Europe, there are also the MyPEPS study for breast cancer. There is in the UK, which is more risk-adaptive imaging study for people who have a dense spread, what additional imaging to be used. But also we have, meantime, model-based estimations that have led to these trials, therefore, to start with. Okay. So I'll give you a quick view of what the results are. We've taken here an example from the UK setting, and we've looked into a decision model, which is looking into, we take women age 50, we screen them every 3 years as we do in the UK, and we followed women until age 85 to see who has developed which type of cancer and who has remained alive or dead. So we've modeled 2 different ones. One to say, okay, what if we don't have any screening? What if the current situation, or what if we do the risk stratified? Here we said we screen from age 50 every 3 years, but only screen women who are above a certain risk level. Now we've modeled therefore 99 different risk levels to correspond to every percentile of the risk distribution. The important thing to look into, one, on your left, therefore you see the lower risk is when you get 100% of the population you're screening. On your, whatever in your side, right will be if you have a higher risk woman. So the more we screen, we see the line, the dark line, that we're going to have the cost of the program increases, whereas what we see, the benefit of screening, what we measure it by a single measure called the quality adjusted life years,
we see that the more you're screening, there is an improvement, increase in this blue line. However, there is a time when it reaches a plateau, which means that you pay more, but you don't get much benefit. So for a point where you're screening the low-risk group, the 30%, the low-risk group, you don't get, therefore you spend money, but you don't get benefit as much. But also if we look into, therefore, the benefit-harm ratio, so we see that therefore as we increase our threshold, which means the higher threshold risk, which means lower proportion of the population would be invited to screening, we will have less overdiagnosis, the green line coming down, but also we will have less cancer deaths avoided. Okay? So this is the trade-off that we need to consider, how much we want to improve benefit harm. For example, if you go with the 30% at lowest risk, therefore you don't screen them, you could reduce the overdiagnosis, which I've done today, this morning. 30% less overdiagnosis, but also 3% less breast cancer death avoided. Currently in the UK, the uptake of screening is 70%. It's basically if women happen to know their risk level, and those who are the low risk as do not come, and those who are in higher risk are the ones to come, still screening 70% of the population, we will do much better, less unnecessary diagnosis, and achieving almost same outcome. We don't have a prostate cancer screening program because in prostate cancer screening, even the trials have shown that, European trial has shown that there is a reduction in cancer death following screening, but there is a high probability of overdiagnosis. The harms are more than the benefits. That's why we don't have screening program. So here we're looking into what if we do risk-based screening. So what we've looked at here, we said in a different strategy of screening, it said either we screen everybody, all men from 55 to 69 with a blood test, the PSA, and every 4 years, or we screen men from age 55 to 69 only when from the age that they start to reach a certain risk level. So basically, different men will start screening at different ages. It's not like the breast cancer all or none. It's basically starting. Some men will start 55, some men could start at age 60. The outcome is that we will see that therefore by doing this, the threshold, at least men has to be for 10-year risk of 3.5%, which is equivalent in the UK for men age 57. So if we could reduce 16% of the cancer death, and we could reduce overdiagnosis by a quarter, and it is more cost-effective than screening all or not screening at all. But to bring these pieces together to set and implement the program needs different players, and we need to have, therefore, the evidence, but also we need, for example, decision tools, we need to have the risk assessment tools, and we need to have a system to protect the public, for example, from discrimination, not to say that they are at higher risk and they can't get their job or they can't get insurance. So we need to ensure that it's available to all. There is information, how we communicate the risk information, and how we communicate why one woman or one person is having one type of screening and another person is having another type. Therefore, and also how we provide the healthcare professionals with the training in order to help with the communication and provide them the clear care pathways. And how do we look into the whole system, the healthcare system, how much it is ready, where means the whole organization, people are willing to take on, and they think that they are able to implement such program. Therefore, all these pieces, when you put together, you can't study them alone, you have to put them together. And when you put them together, it's not a two-dimensional puzzle. Basically, it's a three-dimensional Rubik cubic. When you change one bit, it changes the whole system. Therefore, you have to work on it. So overall, I can say, therefore, risk-stratified screening is a way of, you do your risk assessment, you stratify population, and you tailor your screening to each risk groups. There is, so far, model-based evidence that it could improve benefit harm and the cost effectiveness of the program. The implementation will be context specific, and we need to look at it the whole system level. Thank you very much.
Thank you for your very interesting presentation. Is there any questions in our room? No question, thank you. Հաջորդ զեկույցողին ենք հրավիրում ամբիոնի մոտ Սոնա Ջիլավան, ճառագայթաբան, Լուսկաբանության ազգային կենտրոն Երևան։ Կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգի պիլոտային ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում ռադիոլոգիական ասպեկտներ։ Ողջունում եմ բոլորին, շարունակելով սկրինինգային ծրագրերի թեման, այսօր ես նույնպես խոսալու եմ սկրինինգից կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգային պիլոտային ծրագիրը Հայաստանի Հանրապետության մարզերում ռադիոլոգիական ասպեկտները։ Կատարվել է հետազոտություն մեր կողմից, ես կներկայացնեմ կատարված հետազոտության абստրակտը։ Կրծքագեղձի քաղցկեղը կանանց շրջանում ամենատարածված քաղցկեղն է չարորակ նորագոյացությունների կառուցվածքում, կանխատեսումների համաձայն իրենց կյանքի ընթացքում ամեն 12-րդ կին կհիվանդանա կրծքագեղձի քաղցկեղով։ Այն հանդիսանում է օնկոլոգիական հիվանդություններից մահացության կանանց շրջանի ամենատարածված քաղցկեղը, միայն 2020 թվականին 685,000 կին մահացել է այս չարիքից։ Գլոբոկանի տվյալների համաձայն արձանագրվել է կանանց քաղցկեղի տարեկան 2.3 միլիոն դեպք, որը կազմել է բոլոր քաղցկեղների 11.7%-ը, գերազանցելով շագանակագեղձի, թոքի, կոլորեկտալ և ստամոքսի քաղցկեղներին։ Այս թիվը կանխատեսումների համաձայն ապագայում 2040 թվականին գնալով էլ ավելի աճելու է, մահացությունն աճելու է 40%-ով, հիվանդացությունը 50%-ով։ Հայաստանի Հանրապետությունում կանանց շրջանում նույնպես այն գրավում է առաջին տեղը չարորակ նորագոյացությունների կառուցվածքում։ Վերջին 20-ամյակում մեր երկրում նկատվում է հիվանդացության զգալի աճ, 2020 թվականին արձանագրվել է կրծքագեղձի քաղցկեղի մոտ 1300 նոր դեպք, մահացությունը կազմել է 8.3%։ Կրծքագեղձի քաղցկեղի վաղ հայտնաբերումը դեռևս շարունակում է մնալ քաղցկեղի դեմ պայքարի գլխավոր ուղղվածությունը։ Հիվանդության վաղ հայտնաբերումը հանգեցնում է մահացության տոկոսի կրճատմանը, հետևաբար շատ կարևոր է նվազեցնել ուշացած ախտորոշումները, հետաձգված հայտնաբերումը, որի պատճառներից մեկը ուշ դիմելիությունն է։ Կրծքագեղձի քաղցկեղի վաղ հայտնաբերման, հիվանդացության և մահացության նվազման հիմքում ընկած է բնակչության զանգվածային հետազոտությունը, սկրինինգը, որի նպատակն է հայտնաբերել քաղցկեղը դեռևս նախակլինիկական փուլերում։ Մամոգրաֆիկ սկրինինգն է համարվում ամենաարդյունավետ մեթոդը կրծքագեղձի քաղցկեղի վաղ փուլերում հայտնաբերման համար, որի արդյունավետությունն ապացուցված է աշխարհի տարբեր ռանդոմիզացված հետազոտությունների արդյունքում։ 3D մամոգրաֆիան կամ թվային մամոգրաֆիան համարվում է համեմատաբար նոր տեխնոլոգիա, որը լուծում է բոլոր այն խնդիրները, որոնք առաջանում են 2D մամոգրաֆիայի արդյունքում հյուսվածքների համադրման հետևանքով։ Արդյունքում իհարկե բարձրանում է հետազոտության զգայունությունը։ Միջին ռիսկ ունեցող կանանց համար անկախ տարիքից կրծքագեղձի քաղցկեղի մամոգրաֆիկ սկրինինգը նվազեցնում է մահացությունը մոտ 20%-ով։ Որոշ հեղինակների կողմից կատարված հետազոտություններ ցույց են տվել, որ 50-ից 69 տարեկան կանանց շրջանում մամոգրաֆիկ սկրինինգը նվազեցնում է մահացությունը 35%-ով։ Զարգացած երկրների կողմից տրված ուղեցույցների մեծ մասը խորհուրդ են տալիս անցնել մամոգրաֆիկ սկրինինգ 40-ից 74 տարեկան հասակում, երբ 50-ից 69 տարեկան կանանց համար այն համարվել է օպտիմալ տարիքային խումբ սկրինինգային ծրագրի հետազոտության համար։ Իհարկե մամոգրաֆիկ սկրինինգը չէր ունենա ցանկալի արդյունք, եթե վերջինիս չհաջորդեր օպտիմալ բուժումը։ Սկրինինգի իրականացման ձևերն են ժողովրդագրական, այսինքն սահմանված թիրախային բնակչության համար և օպորտունիստական ըստ առաջացած առիթի։ Հայաստանի Հանրապետությունում հաշվի առնելով մեր վիճակագրական տվյալներ, ինչպես նաև հիմնվելով միջազգային փորձի վրա, Եվրասիական միության և կայունացման զարգացման հետ համատեղ 2020 թվականից ներդրվել է սկրինինգային ծրագիր Հայաստանի Հանրապետության 3 մարզերում՝ Լոռու, Տավուշի, Սյունիք, այժմ նաև ներգրավված է Շիրակի մարզը, որն իրականացվում է ժողովրդագրական մեթոդով 50-ից 69 տարեկան կանանց շրջանում։
Մեր կողմից կատարվել է հետազոտություն, որի նպատակն էր ուսումնասիրել մինչև մամոգրաֆիկ սկրինինգի իրականացումը եւ մամոգրաֆիկ սկրինինգից հետո տվյալ մարզերում 50-ից 69 տարեկան կանանց համար կրծքագեղձի քաղցկեղի առաջինից 4-րդ փուլերի առաջացման հաճախականությունը եւ կատարել համեմատական վերլուծություն։ Որպես մեթոդ ընտրված է շարժական թվային մամոգրաֆը, որը բավական որակյալ սարքավորում է եւ իր ստացված պատկերներով, մամոգրաֆիայի հետևանքով ստացված պատկերներով համապատասխանում է սկրինինգային ծրագրի բոլոր պահանջներին։ Շարժական մամոգրաֆը շրջելով նշված մարզերի քաղաքներով հետազոտել է տեղի կանանց 50-ից 69 տարեկան։ Տեղում կատարվել է հետազոտության տեխնիկական մասը, նախորոք վերապատրաստված լաբորանտների միջոցով կատարվել է պատկերների ստացում ստանդարտ 2 դիրքերով 4 պատկերներ, որոնք անմիջապես փոխանցվել են Ուռուցքաբանության ազգային կենտրոն։ Մեր կենտրոնում կատարվել է պատկերների երկակի ընթերցում եւ դրվել է ախտորոշումը։ Ախտորոշման գնահատման համար օգտագործվել է բայրած դասակարգման համակարգը, որն իրենից ներկայացնում է 0-ից 6 չափորոշիչներ եւ ընդունված համաշխարհային համակարգ է, որը թույլ է տալիս որոշել չարորակության հաճախականությունը եւ ռիսկը 0-ից մինչեւ 95% եւ ավել ճշգրտությամբ։ Սկրինինգային հետազոտության շրջանակներում կիրառվել են 1-ից 5 չափորոշիչները։ Բոլոր այն կանանց, որոնք ախտորոշվել են բայրած 4 եւ 5 չափորոշիչներով, հրավիրվել են Ուռուցքաբանության ազգային կենտրոն առավել մանրակրկիտ հետազոտությունների, լրահետազոտությունների։ Գրեթե միշտ կատարվել է լրացուցիչ ուլտրաձայնային հետազոտություն։ Հարկ եղած դեպքերում պաթոլոգիկ օջախների կամ գոյացությունների համար կատարվել է 3D նույն տոմոսինթեզով մամոգրաֆիա, նշանոցային դիրքով մամոգրաֆիա, մագնիֆիկացիոն ռեժիմով մամոգրաֆիա, այսինքն բոլոր այն մեթոդները, որոնք որ հարկ են եղել տվյալ օջախի նկարագրության համար եւ ճիշտ ախտորոշման համար, մեր կենտրոնում կատարվել է եւ ուզում եմ նշել, որ սկրինինգային ծրագրի բոլոր կանայք հետազոտվել են անվճար։ Մենք հետազոտել ենք 2 կլինիկական խումբ մինչև սկրինինգային ծրագրի մեկնարկը եւ սկրինինգային ծրագրի մեկնարկից հետո։ Ստացել ենք հետեւյալ արդյունքները։ Մինչև սկրինինգային ծրագրի 2021-ից 22 թվականներին հետազոտվել են 17279 կին, որոնցից 1242-ը հրավիրվել են մեր կենտրոն լրացուցիչ հետազոտությունների, այցելել են 788-ը, 174 կնոջ մոտ հյուսվածաբանորեն հաստատվել է կրծքագեղձի քաղցկեղ։ Ունեցել ենք հետևյալ արդյունքները։ Մինչև սկրինինգային ծրագրի մեկնարկը 2019-ից 2020 թվականներին առաջին անգամ ախտորոշված 1272 կանանց մոտ եղել է փուլավորման հետևյալ հարաբերակցությունը։ Առաջին երկրորդ փուլը կազմել են 60%, երրորդ փուլը 9.8, չորրորդ փուլը 15.9%։ Սկրինինգային ծրագրի ներդրումից հետո փուլայնությունը եղել է հետևյալը. առաջին երկրորդ փուլը եղել է 72.85%, երրորդ փուլը 14.3%, չորրորդ փուլը 12.85%։ Այսպիսով, որպես եզրակացություն կարող ենք նշել, որ կատարված հետազոտությունը ցույց է տվել սկրինինգային ծրագրի արդյունավետությունը Լոռու, Տավուշի եւ Սյունիքի մարզերի 50-ից 69 տարեկան կանանց շրջանում, ինչը բերել է առաջին եւ երկրորդ փուլերում կրծքագեղձի քաղցկեղի հայտնաբերման տոկոսի 1.2 անգամ բարձրացմանը։ Հայաստանի Հանրապետությունում ներդրված պիլոտային սկրինինգային ծրագրի իրականացումը հնարավորություն է տալիս կանխարգելել կրծքագեղձի քաղցկեղը վաղ փուլերում կամ կանխարգելել կամ ախտորոշել այն զարգացման վաղ փուլերում, կազմակերպել արդյունավետ բուժում, փրկելով կանանց կյանքեր, ապահովելով կյանքի որակ եւ նվազեցնելով հաշմանդամության ծավալը։ Կրծքագեղձի քաղցկեղից մահացությունը եւ հիվանդացության հետևանքով հաշմանդամացումը ծանր տնտեսական խնդիր են ցանկացած երկրի համար, ցածր ֆինանսավորում ունեցող երկրների համար այս խնդիրն առավել արդիական է, քանի որ այդ երկրներում ընտանիքի անդամի քաղցկեղով հիվանդանալը զգալի ազդեցություն է թողում ընտանեկան բյուջեի վրա։
կրծքագեղձի քաղցկեղի նպատակային եւ պատշաճ կերպով կազմակերպված կանխարգելումն ու որակյալ բուժումը ոչ միայն նվազեցնում են մահացության ցուցանիշը, այլ նաեւ նպաստում են պետության տնտեսական բարելավման հեռանկարներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զեկույցի համար, կան հարցեր դահլիճում։ Չկան հարցեր, շնորհակալություն։ Հաջորդ զեկույցի համար հրավիրում ենք Վլադիմիր Նահապետյանին, էնդոսկոպիկ վիրաբույժ, ուռուցքաբանության ազգային կենտրոն Երևան։ Աղիքային անանցանալությամբ բարդացած հաստ աղու ուռուցքների բուժման տակտիկան։ Բարև ձեզ սիրելի գոլեգաներ, կփորձեմ շատ հակիրճ ներկայացնել իմ թեման, քանի որ զգացում եմ, որ բոլորս էլ հոգնած ենք։ Իմ թեման է աղիքային անանցանալությամբ բարդացած հաստ աղու ուռուցքների բուժման տակտիկան մեր փորձը։ Մի փոքր վիճակագրական տվյալներ, կոլորեկտալ քաղցկեղը բոլոր քաղցկեղների սյունակում զբաղեցնում է 3-րդ տեղը ամբողջ աշխարհում, ամեն տարի ամբողջ աշխարհում ախտորոշվում են նոր 1 միլիոն դեպք, մահացությունը կազմում է մոտ 500,000։ Հայաստանի Հանրապետությունում, եթե համեմատում ենք 10 տարի տևությամբ ստատիստիկ տվյալները, ապա տեսնում ենք մոտ 100 դեպքի նոր աճ։ Հաստ աղու քաղցկեղով դիմաց հիվանդների մոտ 10-ից 12% ըստ համաշխարհային վիճակագրության դիմում է կլինիկա առաջի անգամ հաստ աղիքային անանցանելիության կապակցությամբ։ Մեր բաժանմունքում 2021 թվականին դիմել է 91 հիվանդ հաստ աղու քաղցկեղով, որոնց 42%-ը դիմել է աղիքային անանցանելիության կապակցությամբ։ Անանցանելիությունների տակտիկան ըստ ստենոզների տեղակայման, եթե գիտենք ստենոզը տեղակայված է, այսինքն ուռուցք տեղակայված է հաստ աղու աջ կեսում, ապա կատարում ենք ուռուցքների հեռացում, ապա իլիոստոմայի տեղադրում։ Ձախակողմյան տեղակայման դեպքում կատարում ենք ձախակողմյան հեմիկոլեկտոմիա, սիգմայաձև աղու ռեզեկցիա եւ տեղադրում ենք կոլոստոմաներ։ Ինչու ենք տեղադրում կոլոստոմաներ կամ բարակաղիքային ստոմաներ, քանի որ ունենում ենք բերող եւ տանող գալարների տրամագծերի տարբերություն, աղու մեջ բակտերիալ ինֆեկցիայի զարգացում, աղու պատի այտուց, բորբոքում, շրջակա հյուսվածքների բորբոքում, ինչն էլ մեծացնում է առաջնային անաստամոզի անբավարարության ռիսկը։ Կոլոստոմաների թերություններն են առաջացնում է հիվանդների մոտ հաշմանդամության զգացողություն, սահմանափակում է ապրելակերպը, իջեցնում է աշխատունակությունը, կրկնակի վիրահատական միջամտության կարիք է առաջանում, հետագայում ստոմայի վերականգնման։ Ինչպես նվազեցնել կոլոստոմաների քանակը, ալտերնատիվ մեթոդն է դա էնդոսկոպիկ ստենտավորումը հաստ աղու։ Այստեղ սխեմատիկ վերած է հաստ աղու ուռուցքի դեպքում էնդոսկոպիկ ստենտավորման պատկերը։ Ստենտերի արտադրությունը հնարավոր դարձավ հիշողությունով մետաղական համաձուլվածքների հայտնագործման շնորհիվ նիկելի եւ տիտանի համաձուլվածքի, ինչ է դա նշանակում, այսինքն երբ որ ստենտը փակված վիճակում տեղադրում ենք ստենոզված հատվածում, աղու այն իր ներքին հիշողության արդյունքում սկսում է լայնանալ, բացել աղու լուսանցքը եւ աղու անցանելիության վերականգնումը։ Էնդոսկոպիկ ստենտերի կիրառման արդյունքների մասին ռանդոմիզացված հետազոտությունները սկսվում են 2012 թվականից Ճապոնիայում, որից հետո ստենտները մեծ արագությամբ տարածում ստացան ամբողջ աշխարհում։ Այս գրաֆիկով ցուցադրված է տեղադրված ստոմաների քանակությունը մինչև 2020 թվականը։ 2020 թվականից հետո մենք մտցրեցինք նոր տակտիկա, որից հետո հաստ աղիքային անանցանելիությունով հիվանդներին սկսեցինք ստենտավորել եւ 21 թվականին ունեցել ենք ընդամենը ձևավորված 10 կոլոստոմա, մնացած բոլոր հիվանդներին կատարել ենք էնդոսկոպիկ ստենտավորում։ Գոյություն ունի երկու խումբ պացիենտներ, որոնց ցուցված է էնդոսկոպիկ հաստ աղու ստենտավորումը, դա առաջին խումբը դա այն հիվանդներն են, որոնք ի վիճակի են ռադիկալ վիրահատության, այսինքն հիվանդների մոտ ուռուցքային ախտահարումը տեղային է, եւ եթե չլինի աղիքային անանցանելիությունը, ապա կարող ենք մեկ վիրահատությամբ ձևավորել առաջնային անաստամոզ եւ կատարել ռադիկալ վիրահատություն։
Ավանդական վիրաբուժությունում կատարում աղիքային անանցանալիցով հիվանդներին կատարում են կոլոստոմայի տեղադրում, ապա անցնում էր 6 ամիս, այնուհետև կոլոստոմայի վերականգնում։ Հիմա հաստաղու ստենտավորման պարագայում ստենտավորումը հանդիսանում է կամուրջ եւ այս 6 ամիսը, որը կոլոստոմայի դեպքում կորցնում ենք, տևում է 7-10 օր։ Այսինքն հիվանդը գալիս է աղիքային անանցանելիությամբ, հիվանդին կատարում ենք ստենտավորում, աղիների դեկոմպրեսիա, ապա մոտ 2 շաբաթ անց կատարում ենք աղիների ամբողջականությամբ առաջնային վերականգնումով վիրահատություններ։ Եվ մի քանի կլինիկական դեպքեր օրինակ բերենք, հիվանդը 1971 թվականի ծնված կին էր, սուր հաստաղիքային անանցանելիությամբ, սիգմայաձև աղուցայրով դիմել էր մեր կլինիկա։ Այստեղ սխեմատիկ նկարագրված է ուռուցքի տեղակայումը, էնդոսկոպիկ ստենտավորման պատկերը, տեսեք, ստենոզված հատվածում տեղադրված է մետաղական ինքնաբացվող ստենտը, որը 48 ժամվա ընթացքում գրեթե ամբողջ աղիքի լայնությամբ բացվում է։ Սա նույն հիվանդն է, արդեն լապարասկոպիկ պատկերը 2 շաբաթ անց եւ այստեղ տեսնում ենք աղիների դեկոմպրեսիայից հետո հնարավոր է առաջնային անաստամոզով վիրահատություն կատարել։ Ստենտի ուրվագիծը երևում է աղիքի ներսում։ Այստեղ նաև կատարել ենք աղիքի տատուաժ, մեր վիրահատությունը ավելի հեշտացնելու նպատակով։ Հաջորդ հիվանդը 68 թվականի ծնված կին է, սուր հաստաղիքային անանցանելիությամբ վերել հաստաղու ցեռով, սա սխեմատիկ տեղակայումն է, եւ այստեղ տեսեք ինչպես է տեղի ունենում աղու դեկոմպրեսիան եւ անցանելիության վերականգնումը։ Ճիշտ է, պատկերը մի քիչ տհաճ է, բայց սա ռենտգենաբանական պատկերն է, տեսնում ենք ստենոզված հատվածը, ստենտը նեղացած։ 2 շաբաթ անց տվյալ հիվանդը եւս վիրահատվեց, կատարվեց աջակողմյան հեմիկոլեկտոմիա եւ առաջնային անաստամոզով վիրահատությունը ավարտվեց։ Մյուս հիվանդը 66 թվականի ծնված կին է, սուր բարակաղիքային անանցանելիությամբ վերել հաստաղու ցեռ, իլիոցեկալ անկյան ախտարմամբ, ռեգիոնալ լիմֆադենոպաթիա, լյարդի եւ թոքերի MTS ախտարմամբ դիմել էր մեր կլինիկա։ Այստեղ դեպքը մի քիչ բարդ է, քանի որ իլիոցեկալ անկյունը ամբողջովին ախտահարված էր, սակայն բարեհաջող ստացվեց մեր ստենտավորումը։ Տեսնում ենք ինչպեսի ստենոզված հատվածը, ռենտգենաբանական պատկերը եւ հիվանդը 2 օր անց դուրս գրվեց կլինիկայից հետագա քիմիոթերապևտիկ բուժման նպատակով։ Հաջորդ հիվանդների մեծ խումբը կազմում այն հիվանդներն են, որոնց համար ստենտավորումը բավական արդյունավետ է, դա աղիքային անանցանելիությամբ բարդացած հաստաղու քաղցկեղով հիվանդներ, որոնք ենթակա չեն վիրահատության, եւ քիմիոթերապևտիկ բուժման ընթացքում գտնվող հիվանդներ, որոնց մոտ զարգացել է աղիքային անանցանելիություն։ Հիվանդներին կատարում ենք ստենտավորում, 1-2 օր անց հիվանդները արդեն ի վիճակի են կամ սկսել քիմիոթերապիան կամ շարունակել իրենց քիմիոթերապևտիկ բուժումը։ Սա բավականին հեշտացնում է տվյալ հիվանդների վարումը, քանի որ ռեաբիլիտացիոն օրերը շատ քիչ է տևում։ Եվ բոլոր հիվանդներին ստենտավորումը կատարում ենք կամ ներերակային անզգայացմամբ կամ առանց անզգայացմամբ։ Հիվանդները գրեթե ցավ չեն ունենում։ Ստենտավորման սահմանափակումներն են ուղիղ աղու միջին եւ ստորին ամպուլյար հատվածում տեղակայված գոյացությունները, կույր աղու գմբեթի գոյացությունները, արտաօրգանային կոմպրեսիաները։ Իդեպ մեր կլինիկայում սկզբից փորձում են կատարել
հաստաղու ստենտավորում արտաօրգանային կոմպրեսիաների դեպքում այնուհետև համոզվեցինք, որ տվյալ պարագայում ստենտավորումը ոչ արդյունավետ է, որովհետև ֆիքսացիոն մակերես ստենտը չի ունենում։ Այսինքն չախտարված լորձաթաղանթի վրա կայուն դիրք չի ընդունում եւ միգրացիաները շատ են լինում, գրեթե 100%-ում։ Աղու թափածակման եւ պերիտոնիտի ժամանակ չի թույլատրվում ստենտավորում եւ ընդհանուր միջազգային տվյալներով բարդությունները կազմում են 1.6%։ Մեր կլինիկայում, մեր կատարված հիվանդների պարագայում դիտվել է երկու տիպի բարդություններ, դա ստենտի միգրացիան է, որը վերականգնել է, այսինքն եթե ստենտը միգրացվեց, տեղաշարվեց, ստենոծիկ հատվածից հեռացավ, կարելի է նույն ստենտով ռեստենտավորել տվյալ հիվանդին։ Եվ պերֆորացիաներն են վաղ կամ ուշացած։ Մեր փորձում ունեցել ենք մեկ բարդացում պերֆորացիայով, այն էլ եղել է ստենտավորումից 7 օր անց, երբ ստենտը լիարժեք բացվել է, ուղղորդքային մակերեսը սկսել է թափածակվել եւ հիվանդին վիրահատել ենք, կատարել ենք ուղղաղու առաջային մասնահատում կոլոստոմայի ձևավորմամբ։ Ընդհանուր 2.5 տարվա ընթացքում հաստաղու ստենտավորում մեր կլինիկայում կատարվել է 68 պացիենտների դեպքում։ Ստենտավորումից հետո կատարված ռադիկալ վիրահատություններ առաջնային անաստամոզով կատարվել է 21 պացիենտների դեպքում։ Եվ որպես եզրակացություն ստենտավորումը արդյունավետ եւ անվտանգ միջոց է աղիքային անանցանելիությունների բուժման ընթացքում։ Մեր կլինիկայում ստենտավորումը հանդիսանում է հաստաղու անցանելիության վերականգնման առաջին ընտրության մեթոդ, եթե չունենք հակացություններ, եւ վիրաբուժական եւ էնդոսկոպիկ թիմերի համագործակցությունը բարձրացնում է հիվանդների բուժման արդյունավետությունը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն դոկտոր ջան։ Շնորհակալություն Ուռուցքաբանության ազգային կենտրոնի մեր մեծ թիմին համատեղ եւ արդյունավետ աշխատանքի համար։ Այս աշխատանքը բոլորիս աշխատանքն է։ Հաջորդ զեկույցով ելույթ կունենամ Բյուզանդյան Տիգրյանը, թորակալ վիրաբույժ է, միաժամանակ պալիատիվ կլինիկայի ղեկավարն է մեր կենտրոնում։ Թեման բրոնխոպլաստիկայի նշանակությունը թորակալ օնկոլոգիա։ Բարև ձեզ հարգելի գոլեգաներ, շատ չեմ խլի ձեր ժամանակից, շատ ակտուալ մի թեմայի շուրջ ենք ուզում խոսալ, քանզի Հայաստանում բոլորիս համար գաղտնիք չէ, որ ունենք բավականին մեծ քանակությամբ բարձի թողի քաղցկեղի դեպքեր թոքի եւ տվյալ վիրահատությունների հարցը բավականին ակտուալ է հենց մեր Հայաստանի տարածքի համար։ Պատմականորեն թորակալ վիրաբուժության սկիզբը կարելի է համարել 1933 թվականը, երբ առաջին անգամ աշխարհում կատարվեց պնևմոնեկտոմիա։ Դա կատարեց Էվարդս Գրահամը եւ Սինգերը։ Եվ երկար տարիներ թորակալ օնկոլոգիայի ոսկե ստանդարտ էր համարվում հենց պնևմոնեկտոմիան եւ ասեմ ձեզ շատ մասնագետների մոտ մինչ օրս կա նմանատիպ պատկերացում եւս, սակայն 1947 թվականից սկսած արդեն ապացուցվեց, որ բրոնխոպլաստիկան դա եւս օնկոլոգիայի եւ կենտրոնական քաղցկեղների փրկիչ եւ օրգան պահպանողական վիրահատությունն է, կատարվեց Սեր Կլեմենտ Պրայս Թոմասի կողմից եւ 1952 թվականին սկիզբ դրվեց արդեն անգիո եւ անգիո բրոնխոպլաստիկ վիրահատություններին, անգիո բրոնխոպլաստիկ լոբեկտոմիա էր կատարվել Ալիսոնի կողմից, իսկ առաջին գիտական աշխատությունները, որոնք ապացուցեցին նրա այս միջամտությունների էֆեկտիվությունը համեմատած պնևմոնեկտոմիաների, կատարվեցին Փոլսոնի եւ Շոուի կողմից 55 եւ 60 թվականներին համապատասխանաբար։ Ինչ է բրոնխոպլաստիկան, չլինելով թորակալ վիրաբույժ շատ դժվար է պատկերացնել, սա պրինցիպիալ առումով նույն լոբեկտոմիան է, սակայն մասնահատման ծավալի մեջ ընդգրկվում է բրոնխիալ ծառը եւ կամ անոթային հունը։ Դրա նկարների վրա դուք կարող եք տեսնել մի քանի օրինակ, երբ մասնահատվում է գլխավոր բրոնխը, երբ մասնահատվում է բլթային բրոնխը, ինչպես նաեւ համակցումը զարկերակի հետ միասին։ Բրոնխոպլաստիկ վիրահատության ցուցումները բավականին նեղ են, սակայն շատ կիրառելի են այսօր մեր առօրյայում։ Առաջին իսկ հերթին մենք պետք է ունենանք կենտրոնական քաղցկեղ, որը տեղակայվելու է բլթային բրոնխի դրունքում կամ թոքային զարկերակի դրունքում կամ երկուսն էլ ախտահարի։
եւ պարենխիմայի ախտարման ծավալը չենթադրի պնևմոնեկտոմիայի իրականացում։ Եթե մենք ունենք պերիֆերիկ քասկեղ կենտրոնացումով, պերիբրոնխիալ ընդգրկելով բլթային դրունքը, բլթային բրոնխի դրունքը կամ թոքային զարկերակի դրունքը կամ երկուսն էլ, եւ կրկնվեմ եւս մեկ անգամ, եւ պարենխիմայի ախտարման ծավալը չենթադրի պնևմոնեկտոմիայի իրականացում։ Եվ պարտադիր պայման է այս վիրահատական միջամտությունների իրականացման ներվիրահատական եւ կամ հետվիրահատական բրոնխիալ եզրերի հյուսվածաբանական քննություն, եւ եթե իրականացվում է անոթային մասնատում, անոթային եզրերը եւս ընդգրկվեն հետազոտության մեջ։ Բրոնխոպլաստիկ վիրահատությունների տեսակները ըստ անատոմիայի առանձնացնում են բլթային բրոնխի դրունքով բրոնխոպլաստիկ վիրահատություններ, համակցված մի քանի բլթի, ինչպես նաեւ կարինայի մասնահատմամբ, այսինքն շնչափողի բիֆուրկացիայի մասնահատմամբ բրոնխոպլաստիկ վիրահատություններ։ Տվյալ նկարի վրա դուք կարող եք տեսնել բրոնխիալ անաստամոզի տեսակը, սա ցիրկուլար մասնահատումն է անընդհատ կարով, մեկ օրինակ որպես, եւ հանգուցակարերով փակման եղանակը, իսկ աջ հատվածում դուք կարող եք տեսնել ըստ անատոմիայի տեղակայումները եւ հնարավոր զարգացումները, հնարավոր վիրահատական միջամտությունները թոքի կենտրոնական քասկեղի ժամանակ։ Ըստ բրոնխոպլաստիկայի տեսակի առանձնացնում ենք 4 հիմնական տեսակներ։ Առաջին ձախվերին հատվածում դուք կարող եք տեսնել պարզ բրոնխոպլաստիկա, երբ հատվում է բրոնխը սուր եղանակով եւ կատարվում է ծայրատի ձևավորում անոթ թելի օգնությամբ ձեռքով։ Երկրորդ նկարում ձախ ներքևի հատվածում դուք տեսնում եք լաթային բրոնխոպլաստիկա, երբ բլթային բրոնխի հատման էտապում ուշադրություն է դարձվում մեմբրանոզ հատվածին, դուք այստեղ կարող եք տեսնել։ Հետևի հատվածում դուք կարող եք տեսնել մի փոքր ավելի երկար լատ, դա գլխավոր բրոնխի մեմբրանոզ հատվածն է, որը եւ հանդիսանալու է մասնահատված բրոնխի դրունքի փակիչ անատոմիական ստրուկտուրան։ Աջ վերին անկյունում դուք կարող եք տեսնել սեպաձև բրոնխոպլաստիկա եւ երբ ռեզեկցիայի ծավալի մեջ ընդգրկում է գլխավոր բրոնխի մի հատված, սակայն աճառային կիսաողերի ոչ ամբողջական ընդգրկումով եւ աճտոյին հատվածով ցիրկուլար բրոնխոպլաստիկան է, երբ հատվում է գլխավոր բրոնխը եւ կամ բլթային բրոնխը ցիրկուլար, այսինքն աճառային կիսաողերի եւ մեմբրանոզ հատվածի ընդգրկմամբ։ Գիտական աշխատությունները տարեց տարի գնալով ավելացել են եւ ամենամեծ գիտական աշխատությունը հրապարակվել է 2019 թվականին, որը հիմնված էր 27 հետազոտությունների մետաանալիզի վրա եւ ընդգրկված էր 14194 պացիենտ։ Տվյալ հետազոտության ծավալում աշխատել են մոտավորապես 21 մեծագույն թորակալ վիրաբուժական կլինիկաներ։ Ընդգրկված պացիենտների խմբում 4145 պացիենտ եղել է բրոնխոպլաստիկ վիրահատության խմբում եւ 10049 պնևմոնեկտոմիայի խմբում։ Եթե դուք ուշադրություն դարձնեք երրորդ սյունակում արտացոլված արդյունքներին, ապա կտեսնեք, որ խիստ մեծ տարբերություն կա սլիվ լոբեկտոմիայի, այսինքն բրոնխոպլաստիկ վիրահատության եւ պնևմոնեկտոմիայի, այսինքն ամբողջական թոքի հեռացման եւ ներվիրահատական մահացության եւ 30-օրյա մահացության եւ տեղային ռեցիդիվների տեսանկյունից եւ հեռակա բարդությունների տեսանկյունից եւ 5-ամյա, 1-ամյա, 3-ամյա, 5-ամյա ապրելության ցուցանիշները։ Սակայն ուշադրություն դարձնելով տվյալ սլայդի ընդհանուր ապրելությունը, ուշադրություն կարող եք դարձնել 5-ամյա ապրելությունը այն երկու հիվանդության ժամանակ եւ այստեղ ուշադրություն դարձնելով 19.77% համեմատած 18.69 ցուցանիշները գրեթե նույնն են։ Այսինքն, եթե մենք ունենք վերիֆիկացված այն երկու հիվանդություն, ապա կատարել բրոնխոպլաստիկ վիրահատություն թե պնևմոնեկտոմիա մեծ հաշվով ուռուցքաբանական տեսանկյունից ոչինչ չի փոխելու, սակայն կյանքի որակի եւ ֆիզիկական ծանրաբեռնվածության տեսանկյունից հիվանդի համար ավելի լավ է կատարել օրգան պահպանողական վիրահատություն։ Մեր արդյունքները, մեր կլինիկայում 2019 թվականից է գործում թորակալ վիրաբուժական բաժանմունքը, տարեց տարի մենք նկատում ենք մեր կատարված վիրահատությունների որակի եւ քանակի ավելացում։ Տվյալ երկու դիագրամաներում դուք կարող եք տեսնել մեր արդյունքները ձախվերին հատվածում անատոմիական մասնահատումների ընդհանուր ծավալը եւ աջ հատվածում նրանց կազմի մեջ բրոնխոպլաստիկ անատոմիական մասնահատումների ծավալը եւ աջ ներքևի հատվածում համեմատականն է անցկացրած 2021-ից մինչև 23 թվական տարբերությունը, եթե 21 թվականին մենք գրանցել ենք 7.4% բրոնխոպլաստիկ վիրահատություններ ընդհանուր անատոմիական մասնահատումների ծավալում, ապա
22-ին կրկնապատկվել է այդ հարցունքը, իսկ այս տարվա առաջին կեսում ընդգրկված վիրահատությունների ծավալի մեջ արդեն եռապատկվել է համեմատած 21 թվականի ցուցանիշներին։ Ունեցել ենք հետվիրահատական բարդությունների բավականին ցածր ցուցանիշներ ձախ ներքևի հատվածում դուք կարող եք տեսնել, սակայն չեմ ուզի սա հնչել ինչ-որ անպագորգոր արտահայտության տեսքով, մեր ցուցանիշները բավականին լավն են, բայց հաշված են փոքր թվի վրա։ Ժամանակի ընթացքում, երբ մենք ունենանք արդեն ավելի մեծ թվով վիրահատություններ, մեր ցուցանիշները կարելի է համեմատել նաև այլ արտասահմանյան կլինիկաների եւ ներկայացած արդյունքների հետ։ Ներկայացնեմ բավականին դժվար երկու կլինիկական դեպքեր։ Առաջին դեպքում 1957 թվականի ծնված տղամարդ, որ գանգատվում էր արնախախումից եւ ինքնուրույն դիմել է կատարել է համակարգչային շերտագրություն, հայտնաբերվել է աշտոքի վերինբլթի կենտրոնական նորագոյություն եւ բլթի օգտակցության նվազում։ Ձախ ներքևի հատվածում երկու կտրվածքով դուք կարող եք տեսնել աջ վերինբլթային բռունխի դրունքի լրիվ փակում եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիվանդի մոտ կարելի ասել բախտը պարզապես բերել է, քանի որ ունեցել է արնախախման դրվագ եւ այդ գանգատով դիմել է, հայտնաբերվել է կենտրոնական քաղցկեղ, նա հայտնաբերվել է առանց մետաստազների։ Այստեղ դուք կարող եք տեսնել բրոնխոսկոպիկ պատկերը, մեմբրանոզ հատվածում դիտվում է դրունքի ախտարում, լուսանցքը անցանելի չէ բրոնխոսկոպի համար, միջանկյալ բրոնխը առանց ախտարման նշանների։ Տվյալ հիվանդի համար եւս մեկ առանձնահատկություն կա այստեղ, վերինբլթային բրոնխի դրունքը սկսում է բավականին մոտ տրախեային, այսինքն ռեզեկցիայի ծավալի համար ընդգրկվում է նաեւ շնչափողի աջ կողմնային պատը։ Սակայն հաշվի առնելով տվյալ անատոմիական առանձնահատկությունները որոշում կայացվեց գնալ հետևյալ տակտիկայով բուժման, երկու կուրս նեոադյուվանտ պոլիվալենտ քիմիոթերապիա, կրկնակի հեշ է եւ եթե ոչինչ չփոխվի ռեզեկտաբիլության տեսանկյունից, ապա վիրահատական բուժում եւ ադյուվանտ քիմիոթերապիա ըստ պաթոհիսվածաբանական հետազոտության։ Դրական դինամիկա ունենք երկու կուրս նեոադյուվանտ քիմիոթերապիայից հետո օդակրության մասնակի վերականգնում եւ դրունքի շրջանում ինֆիլտրացիայի մի փոքր նվազում։ Կատարվեց վիրահատական միջամտություն, աջակողմյան թորակոտոմիա, վերին լոբեկտոմիա, ինչպես եւ նախատեսվում էր շնչափողի կողմնային պատի մասնահատմամբ։ Այստեղ դուք կարող եք տեսնել հատված ազիգոս երակը եւ հեռացված վերինբլթային բրոնխի եւ վերինբլթի դրունքը եւ նկարի ձախ հատվածում արդեն կարված շնչափողի աջ կողմնային պատը։ Եվ այս անաստամոզի փակումից հետո ունեցել ենք հերմետիկ բրոնխ, այստեղ ատլասային տվյալներն են ավելի շատ ոչ թորակալ մասնագետների համար, ուրեմն սլաքներով կարմիրով ցույց են տրված ձախը ներքևի հատվածում ուռուցքը, աջ մեջտեղի հատվածում ցույց է տրված բրոնխի հատման եզրերը եւ վերին սլաքը ցույց է տալիս վենա ազիգոսը, որը եւ մեր մոտ հատվել էր։ Սա առաջին հետվիրահատական օրը կատարված բրոնխոսկոպիայի տվյալն է։ Դուք կարող եք տեսնել, որ կարինա որպես այդպեսին այսպես այժմ գոյություն չունի, ձևավորվել է նեոկարինա։ Հետվիրահատական հյուսվածաբանությամբ ունենք հետթերապևտիկ մասնակի ախտաբանական պատասխան եւ հաշվի առնելով process-ի տարածումը մասնավորապես N1-2 ավշահանգույցներում ցույցում է դրվել երկու կուրս ադյուվանտ քիմիոթերապիա, ուզում եմ շեշտադրել այս փաստը, որ կատարվել է adekvat լիմֆոդիսեկցիա, հեռացվել է 33 ավշահանգույց ընդհանուր բոլոր խմբերում, մեր վիրահատությունների ժամանակ համարվում է 26 եւ ավել ավշահանգույց, ուրեմն adekvat լիմֆոդիսեկցիա է կատարվել։ Երկրորդ кейսը մեզ դիմել էր 1991 թվականի ծնվածքին գանգատվելով հազից, արնախախումից եւ պարբերաբար տենդից։ Ինքնուրույն կատարված ՀՇ հետազոտությամբ հայտնաբերվել է ձախթոքի ստորին բլթի կենտրոնական նորագոյություն ստորին բլթի ատելեկտազով եւ տվյալ գոյացությունը հասնում էր ընդհուպ միջև գլխավոր բրոնխ։ Կատարվել է վիդեոֆիբրոբրոնխոսկոպիա, տվյալ պատկերը տվյալ գոյացությունը հայտնաբերվել է գլխավոր բրոնխում եւ գլխավոր բրոնխից լատերալ եւ միջայնորեն անցանելի չէր ապարատի համար։ Կատարվել է բիոպսիա, ունենք էնդոբրոնխիալ մեզենխիմալ գոյացություն, համարտոմա, լեոմիոմա, ֆիբրոմա, բորբոքային պսևդոտումոր, բոլորը հարցականներով, հստակ մորֆոլոգիա չենք ունեցել։ Դիտարկվել է որպես կենտրոնական կարցինոիդ եւ որոշում կայացվել գնալ բրոնխոպլաստիկ օրգան պահպանողական վիրահատության։
Ձախ հատվածում տեսարեզում դուք տեսնում եք արդեն հատված գլխավոր բրոնխի եզրերը, պրոքսիմալ դեղին լիգատուրայի օգնությամբ պահված է հեռացվող հատվածը։ Մկրատով այժմ հատվում է գլխավոր բրոնխի դերունքը։ Ձախ վերևի հատվածում դուք կարող եք տեսնել սխեման, քանի որ ձախ թոքը կազմված է երկու բլթից եւ հեռացնելով ստորին բլթային բրոնխը գլխավոր բրոնխի հետ մեկ բլոկով, մենք խնդիր ունենք բրոնխիալ անաստամոզի, պետք է վերին բլթային բրոնխը ոչ անատոմիական տեղում կատարել վերանակցում գլխավոր բրոնխին։ Այժմ պրեպարատը հեռացվեց եւ դուք տեսնում եք երկու եզրերը, որոնք պետք է կարվեն։ Եվ աջ նկարում հեռացված պրեպարատն է, մաքուր եզրերով դուրս են եկել գլխավոր բրոնխի եզրերը, լրացուցիչ յուրաքանչյուր բրոնխոպլաստիկայի ժամանակ բրոնխիալ հատման եզրը ուղարկվում է էքսպրես հյուսվածաբանական քննության, որպեսզի համոզմունք լինի, որ բրոնխիալ եզրերը մաքուր են եւ միայն նոր դրանից հետո կատարվում է անաստամոզի ձևավորում։ Սա առաջին հետվիրատական օր եւ 14-րդ հետվիրատական օրը կատարված ֆիբրոբրոնխոսկոպիկ հետազոտություններն են եւ հյուսվածաբանորեն մենք ունեցանք այստեղ կենտրոնական կարցինոիդ Q67-ը 5-ից 6%, T2N0։ Հիվանդը այժմ գտնվում է follow-up-ի տակ։ Ինչ եզրակացություն ունենք, որ բրոնխոպլաստիկ վիրահատությունների խմբի պացիենտները ունեն ներվիրահատական, հարվիրահատական եւ հետվիրահատական մահացության բավականին ցածր ցուցանիշներ համեմատած պնևմոնեկտոմիայի պացիենտների։ Եվ բրոնխոպլաստիկ վիրահատությունների խմբի պացիենտները ունեն 1-3-5 ամյա ապրելության բարձր ցուցանիշներ համեմատած պնևմոնեկտոմիայի խմբի պացիենտների բոլոր ստադիաների դեպքում։ Բրոնխոպլաստիկ վիրահատության խմբի պացիենտներն ունեն վիրաբուժական բարդությունների ավելի ցածր ցուցանիշներ համեմատած պնևմոնեկտոմիայի խմբի պացիենտների եւ 4-րդ ամենակարևոր գաղափարը, որ մենք ուշադրություն դարձրեցինք, վերիֆիկացված այն երկու հիվանդության պացիենտներն ունեն մահացության բարձր ցուցանիշներ անկախ վիրահատական միջամտության տեսակից։ Եվ մեկ կետ գոյություն ունի եւս, դա շատ ակտուալ է ամերիկական աղբյուրներում, բայց մահճակալ օրերի քանակը անհամեմատ ավելի քիչ է բրոնխոպլաստիկ վիրահատություն տարած հիվանդի մոտ, քան պնևմոնեկտոմիա, եւ դա ուղիղ համեմատական է առողջապահական ծախսերի եւ ֆինանսական ընդհանուր ծավալի ձևավորման համար։ Շնորհակալություն եմ հայտնում մեր թորակալ վիրաբուժության ամբողջ թիմին, բաժանմունքի վարիչ Արմեն Սամվելի-խանոյանի գլխավորությամբ եւ բոլոր մասնագետներին, ովքեր որ ընդգրկվել էին տվյալ աշխատանքի մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր ունենք։ Շնորհակալություն հետաքրքիր զեկույցի համար։ Իմ հարցը վերաբերում է առաջին դեպքին, երբ տափակ բջջային քաղցկեղի եք ստացել, ճառագայթային բուժման վերաբերյալ որևիցե նեոադյուվանտ քննարկվել է թե ոչ, ուղղակի հետաքրքիր է։ Չէ, որովհետև չի քննարկվել, քանի որ այն մոտ միևնույնն է, ինքը քննարկվում է մուլտիդիսցիպլինար պրինցիպով եւ ճառագայթային եւ քիմիոթերապևտ եւ վիրաբույժ անկախ process-ի տարածումից։ Սակայն տվյալ դեպքում, քանի որ նախատեսվում էր վիրահատական միջամտություն, իսկ նեոադյուվանտը լրացուցիչ ռիսկ է եւ վիրահատական ծավալի համար ոչ մի փոփոխություն չի առաջացնելու, տվյալ դեպքում չի քննարկվել։ Շնորհակալություն։ Կան ուրիշ հարցեր։ Եթե չկան հայտարարություններ, ցանկություններ, ավարտենք, միայն ասեմ, որ Ուռուցքաբանության ազգային կենտրոնի աշխատողները, ովքեր հիմա ներկա են, կարիք չունեն ելքի դուրս գալուց ստորագրելու, ես ֆիքսել եմ բոլոր ներկաներին, մնացած մյուս բժիշկները խնդրում եմ ստորագրեն, որպեսզի ՇՄԶ-ները հետո մեզանից ստանան։